Essa chunar galim. Aber mit der genum im kam ins mod galis en martik. Ins et hortak celu. Ich sag nirstes ein bisschen agot kinema ban yarachanu. Vor ich kleni vor yes sakhal tasim mit sakhal chat deva gerpem ye ինչ կլինի որ հիվանդը կարողանա իմ ասածը ճիշտ ընկալել բայց երբ որ գալիս են ցաներ հիվանդներ են գալիս նայում ես բազմաթիվ հիվանդություններ իր մեջ բերում է այդ թվում ճարորակ հիվանդություններ եւ տեսնում եմ ցածր բավականին մտածողական ցածր մակարդակի վրա Ես այդպեսի ես կուզենայի ասել, որ այդ մակարդակները, մարդկային գիտակցության մակարդակները եւ ընդհանրապես գիտակցությունը բնության մեջ լինում է հաշվում է ուրեմն դիրույթներով կամ գոչվում է դիապազոն։ Դիապազոն երևի հասկանում եք, ոնց որ ասենք թե երաշխիքյան մեջ դիապազոն, ասենք ծիածանային գույների մեջ դիապազոն կանաչից դեպի երկնագույն դորից մինչև ռե եւ այլ ասենք դիապազոնը նշանակում է ամեն մի դիապազոն ունի իր ենթադիապազոնը ասենք եթե մենք ասում ենք առաջի մակարդագիտակցության դա հանքանյութերն են այդ հանքանյութերի տեսակները նույն մակարդակից չեն չկա բնության մեջ անգիտակցական որևէ բան նույնիսկ իմացեք ինչի մեջ էլ որ լինի դուք գիտեք ատոմը կա էլեկտրոնը կա միջուկը կա եւ նա աշխատում է այսինքն չկա անգիտակցական որևէ բան բնության մեջ եւ ահա առաջին մակարդակը հանքանյութերն են հանքանյութերը ունեն պայմանական եմ ասում ենթա Եթե ենթա դիապազոն ինչու են պայմանական ասում, որովհետև եթե ավելի ենք մանրացնում, դա լինում է ամեն ենթա դիապազոնը ունի իր եւս ենթա դիապազոն, այսինքն 49, օրինակ դեղի գույնը ունի 49 մակարդակ, բայց ասում ենք դեղինը դեղի մի գույն, 7 դեղին, բայց ավելի նոր, այսինքն դա գումարային առումով ձայնը ծիածանի այդ գույները երաշխիքը բոլորը իրականում լինում է 343 բայց մենք գործնականում դա հաշվի չենք առնելու որտեղ դա գործնական պրակտիկ կյանքում դա դեր չի տալի այդպես առաջնորդվել այլ առաջնորդվում ենք 49-ով 49 ասենք թե դեղին գույնը 49 ենթադիապազոն կա Եթե մենք նայում ենք մարդկությանը մեր 80%-ը գտնվում է դեղինի վրա։ Այսինքն եթե դեղինն էլ բաժանենք 49-ը ենթադիապազոնի, ապա կլինի դեղինի տարբեր մակարդակի մտածողներ, որը սամոքսի գիրույթում է։ Ըստ թագրանների հավանաբար ծանոթ եք դուք Ստամոքսի մակարդակում, եթե նա չի բարձրանում վեր, նա կարող է ասել, թե կյանքը մի անգամ տրվում է, ինչ որ օգտագործես քոնն է, ունենաս փող, ունենաս ընտանիք, այսինքն այդ մակարդակի դեմքում չի ասում, տղաներ, ասենք մեկը մեկին ասում, այն ինչ որ մտավ ձեր բերանից, նայա քոնը եւ այլ։ Հա մի խոսքով դա սոլվա դրության փաստն եմ ասում որ 80%-ը դեղին երբեմն որոշ բանել շատ ցավալիորեն գտնվում է հուսական մակարդակի այն որ ասում է հասցնում է ասում է ինչ կարծիք ունես այդ մեկի մասին ասում ինչ ասեմ որ խոտալի այսինքն նա մտածողության մակարդակը շատ ցածր է եւ ահա մարդկային մակարդակը կոչվում է 4-րդ Երրորդը կենթանական։ Կենթանական մակարդակը չնայած ասում են կենթանական, թե անասնական, թե կենթանական, բայց ես ձեզ ասեմ, որ կենթանական աշխարհի կենթանիները, եթե որևէ խնդիր ունեն, եթե քաղցած են,
Նրանք ինչ որ բնազդով գտնում են իրանց նույնիսկ բուժական խոտը։ Նրանք իրանց այսպես ներքին բնազդով սխալ չեն անում, բայց երբ որ կենթանական մակարդակի վրա գտնվող մարդիկ ինչ սխալներ ասես նրանք կատարում են, մի քաոսային մի կառնավիճակ է, որը ստեղծում է այսօր այն դրությունը, որը գործում է մեր երկիր մոլորակի վրա, որը 80%-ը գտնվում է այդ տիրույթում։ Հիմա ընդունենք, թե հիվանդը ինձ այցելել է, շատ արագ ես կողմնորոշվում եմ, որ նա գտնվում է ոչ միայն կենդանական մակարդակի, այլ կենդանական մակարդակին ունի ստորին շերտերում, այնտեղ է գտնվում, բայց ինձ դիմել են, կընտրել են այնպեսի հեղինակա, որ ինձ համար հարգելի մարդու կողմից ուղարկված, որը պետք է մերժեի, չեմ կարողացել մերժել, եկել է, օրինակ եմ բերում կոնկրետ, 62 տարեկան կնոջ, որտեղ ունեցել է 25 տարվա շաքարային դիաբետ, եղել է 25 տարի հիպերտոնիկ հիվանդություն, արյան ճնշում բարձր է եղել, և շատ ցածր հասակի 25 տարի ճարպակալվեց, 25 տարի երեկամային հիվանդ է, մի դիագնոզ իրան չէին ասել, խաբել էին հարազատները, 4-րդ աշջանի լյարդիկ հասկը, և այդպես բերում են, տատիկ եկի, ամուսին ունի, տղա ունի, հարս ունի, թոռներ ունի, նայում ես, ու տեսնում ես, ինչ ցածր մակարդակի այդ կինը, իրեն երբեք չի սիրել, երբեք իրեն չի նկատել, չի հարգելի, խոհանոցում, սրա համարին այնպես բարկա, մի քիչ կոպիտ օրինակով կներեք, որ ասում են քոսի նման, սրա համար, նրա համար աշխատելա, մի անգամ իրան չի տեսել, և ինչ ընկելա, բերանը կերելա, դա մնացած թե ասված էլ ոնց է նրա վարվել ուրիշների հետ, ումից է բամբասել, ումի անիծել, ես դա չգիտեմ, ու ես հարց եմ տալիս, ասում եմ, երբևէ դու քեզ սիրել ես, երբևէ դու քո մասին մտածել ես, որ քեզ էլ հարգես, սիրես, որ կարողանաս ուրիշներին սիրես, ինքը զարմանում է այդ հարցադրումից։ Հիմա, տեսնելով, որ ինքը շատ ցածր մակարդակի է, ես ասում եմ, այդ մակարդակի վրա ես ոնց եմ իմ ասելու, ոնց եմ ասելու, որ նա կարողանա բուժվել, կարողանա, դրա համար ես անկախից ներսիցս ոնց որ առաջացավ այդ պահանջարկը, ասի այդ դիագնոզները գիտես, բայց մեկը քեզ չեն ասել, լյարդի 4-րդ աշջանի քաղցկեղ ունես, հիմա ես ասում եմ, այն ամենը քեզ ուզում ես գնա արա, ուզում ես մի արա, գնա ապրի, գիշերը մեռի, դա քո իրավունքն է, դու կամքի ազատություն ունես, ես քեզ խորհրդատու չեմ, արա այն ինչ կուզես, իսկ եթե կանես, լավ, չես ըմբռնի, ինձ հարցեր կտաս, ես այդտեղ 3-4 ժամ աշխատում եմ, որպեսզի այդ իմ խոսակցության ժամանակ նրան ցնցեմ, նաև իր դիագնոզն ասեմ, որպեսզի նա կարողանա վեր բարձրացնել, գոնե մարդկային 4-րդ աշջանի, գոնե ստորին շերտեր, որտեղ 4-րդը դա 7-ի ենթաշերտ, գոնե հասցնեմ առաջի 2-րդ շերտերին մոտեցնեմ, որ կարողանան իմ ասածը տեղ հասցնեմ, և այդպես փաստորեն ոնց որ թե հաջողվեց, օգնեցին հարազատները, ամուսինը, իր աղջիկը, պեսան, շատ լավ օգնեցին, անցել է 3 տարի, բոլոր հիվանդություններից առողջացել է, ջահելացել է, այդ 85-6 կիլո էր, դարել է այն ժամանակ, ասում որ ամուսնացար քանի կիլո էր, ասես 52 կարծեմ, ասեցի հեմի իշնելու ես ենտեղ, գնալու ես 52, մացի այդ աղբը մաքրի մեջից էդ, ուրեմն մտային աղբը, հրեշավոր բան է, նաև մարմնական աղբը, պետք է մենք կարողանանք մաքրել, որտեղ մենք կտնվում ենք անցման մի զարմանալի ժամանակահատվածում, այսօր մոլորակի մակարդակով, տեզերքում այդպիսի բանը լինում հազվադեպ է լինում, ըստ ինֆորմացիա, ես չգիտեմ դա որքան ճիշտ է, դա լինում է մոտարապես 216 միլիոն տարին մեկ անգամ, այսօր մենք հայտնվել ենք
այդ փուլում այսօր մարդկությունը ունի անցման հրաշալի ծրագիր, Աստծո կողմից ունի հնարավորություն եւ Աստված բացարձակապես իրական է, ոչ թե հավատանք, այլ հասնենք դրան, բացարձակապես նա օրենք է, բացարձակապես սեր է եւ բոլորի ներսում կա, բոլորի մեջ, Աստված դրսում չի լինում, եկեղեցի պատերի տակ չի լինում, եթե դուք մտնում եք եկեղեցի, աղոթք եք անում, աղոթքի ժամանակ գնացեք դեպի ձեր ներսը, աղոթքի ժամանակ մտքով արեք, միտքը անմիջապես լսվում է Աստծո կողմից, Աստված բոլորի մեջ, կատարելապես ամբողջական է, հարցը նաև, դուք որտեղ եք, Աստծո համեմատ, եթե Աստված հարյուրի վրա է, դու երկուսում ես, 20-ում ես, 50-ը թե որտեղ ես, չնայես Աստվածես, ինչպես ասենք, եթե խնձորի ծառը համարենք, Աստվածը խնձորի ծառն է, դուք չեք հասկանա, որ ամեն մի խնձորի կորիզ ունի պոտենցիալ հնարավորություն այդ խնձորի ծառը դառնալու։ Հետևաբար ես մարդկանց, որ նայում ու խոսում եմ նրանց, անկախ նրանց մակարդակից, ճիշտ է, մակարդակ ես հասկանում եմ, բայց ես նայում եմ, որ ես խոսում եմ նրա Աստծո հետ, նրա ազգացմունքների, որպեսզի նա լսի ինձ, լսածը հասկանա, հասկանալը զգա, զգալը գիտակցի և կդառնա իրանը, եթե այդ շերտերով նա կարող նա ինձ լսելու դրան հասնի, ապա կլինի ինքը այդպեսին, եւ դա ոչ թե ես եմ ասել իմ կանոնները, այլ իմ միջոցով Աստված է ասել, եթե ճիշտ եմ ասում, Աստված է ասում իմ միջոցով, եթե սխալ եմ ասում, ես եմ ասում, բայց ես սովոր չեմ սխալ ասելու, որովհետեւ եթե սխալ ասեմ, կասեմ, ուղղակի ես դա չեմ հասկանում, ուղղակի ես դա չգիտեմ եւ այլ, դա կարևոր կտորա, որ դուք ինքներդ դառնաք այդպեսին, որ մեկը բարեկամ հիվանդանում է, գնում եք այրով էր ուստեղներ խորորդներ եք տարի, իպրտե դուք էլ մի բան գիտեք և որ չեք հասկանում, որ պտի այդ ձևի չեն բարպում խորորդները, ես դրամա ասում եմ, խորորդ տվողներ մի դարձեք, այդ կանած մի տեսակը, ես ինտեղ չհասցրի ասեմ, լավա եկել եք այստեղ, մի տեսակը, մարդու տեսակ, մանավանդ երիտասարդ, որ նրանք այնքան են տոգորված, այնքան ուզում են, որ մարդկանց ասեն լավը, ճշմարտություն ասեն, երբ որ այդ որ ասում են, նա երբեք նրան չի հարցրել, այլ նա ուզում է անի, ինչպես ասենք կրոնի մեջ, գիտեք, կրոնավորների տեսակներ կան, մեն փողոցում, ոնց որ օժիկից բռնում է, նա սկսում է խոսել, այդ ամենամեծ վրիպումներից մեկն է, այդպիսի հատկապես կանայք, որոնք ինձ երբ որ հանդիպել են, բացատրել են, իրանք մի անգամից ազատագրվել են, այդ հիմարություն կարելի ասել, կամ ասենք բրիպում կարելի ասել, ու դրանից ամբողջ ճակատագիրը փոխվում է, հենց իր ճակատագիրը կարողանում է փոխվել, հետո երկընտիրն է, կարողանալ աշխատել ինքներս մեզ հետ, այդ շնորը ունենալ, ինչը մաքրել, մաքրել առաջին հերթին մտային աղբը, առաջինը այդտեղից սկսել, սուտ ես խոսում, գիտակցելու սուտ ես խոսում, թե մեկի վատն ես ուզում, թե չար ես, թե շտապող ես, թե ինչ որ վիրավորվող ես, մեղադրող ես, ագրեսիվ ես, այսինքն մաքրել այդ աղբից, հետո մարմինը մաքրել, մարմինը մաքրելը հրաշք բան է, մարմինը պետք է մաքրել սննդակարգով, սննդակարգի, եթե մենք մասնագիտություն համարենք, ոչ թե դիետալոգիա կոչված, այս իսկական սնունդը, ֆիզիկական սնունդը, եւ Աստված ունենա մի ցուցակ, տարբեր մասնագիտությունների ցուցակ ունենա, ասենք այնտեղ տարբեր առարկաներ, լեզու, աշխարհագրություն, պատմություն, քիմիա, չգիտեմ, առաջի տողում կգրվի սնունդ, ֆիզիկական սնունդ, այդ ֆիզիկական սնունդ կոչվածը, եթե դու գիտես դա, ապա աղիքներում առաջանում է նորմալ կենսաբանական գործունեություն, այսինքն աղիքների միկրոֆլորան
Edward închis la răscos meg nari necoșfați masin, octacar mandrenerii mișoțov, tam i erec cioș de sakin, octacar nere, vor un cunen tătvain reacția. Așhari bolor virus ter bolor mandrenere unen himnain reacția. Tot o cari masin în care hișeți ne cheto ies casem. Եվ այդպես, եթե մենք արդեն նշանակություն չունի, թե ինչ են գուտում, եթե ճիշտ են գուտում, այդ մանրենները այն վերամշակում են, եւ այնտեղից մեր արյան մեջ թափանցում է ճիշտ էներգիա, եւ հասնում ինչեւ ուղեղ, այդ ուղեղում մարդը սկսում է ձևավորել նորմալ մտածողություն, շնոր, որովհետև խելացի մարդու այդ ունակությունները, տեսակը կապված են թե նրա աղիքներում ինչ է կատարվում։ Հետևաբար կարևոր մի հայտնագործություն, այնքան կարևոր է, զարմացած եմ, ինչու բժշկագիտությունը դա չի հասկանում, ինչու չի տեսնում։ Հավրիցուն տարի առաջ ավստրացի գիտնական Մաքսիմիլյան Բիրխեր Բեններ, այդպեսի գիտնական իր տղայի հետ հետարքիր փորձ են դրել, տալիս են որևէ սնունդ, բերանում ծամելու որևէ մի ճաշատեսակ տեսակ, ասենք թե հացի կտոր, թե մսի կտոր, թե այլ ճաշատեսակ, և գամավորի վրա ասեղը մտցված է նրա հաստաղիքը սպասարկող արյան անոթի մեջ, որ ստուգեն, եթե մարդը այսինչ բանը ուտում է, ինչպեսին կլինի աղիքների շրջապատի արյան բաղադրությունը, անում են և ստուգում են մատից արյունը, արյունը լինում է, ասենք դուք գիտեք, 5000-6000 սպիտակ գնդիկ, լեյկոցիտների մասին, երևի ծանոթ եք դուք, դուր ես խոսում եմ, լինումը 5-6000 նորմայում, գերմաշապը թևի տակ լինումը 36, ասենք 63 եւ այլ, պատարը տալիս են սկսում է ծամել, երբ ծամը նույնիսկ դերկուլ չտված, այնտեղից վերցնում են արյան նմուշը, մեկ էլ ասենք տվել են մի կտոր հաց կամ մի կտոր թխվածք, տեսնում են, որ մատից լեյկոցիտների քանակելի 5-6000 է, այնտեղ 100000 է, 1 միլիլիտր տարածքի մեջի մասին է խոսքը, հետո տալիս են մեկ ուրիշ բան, կարող տան թխվածք, տալիս է 1 միլիոն, տալիս են մածոն, տալիս է 2 միլիոն, տալիս են մսի կտոր, տալիս է ապշելու բանը, երբ որ արյան քաղցկեղի դեպքում, լեյկոզների դեպքում մարդը 600, 700, 800-ի թվի տակ, ինքը կարող է 800-ի տակ նա կմահանա, բայց այդ ժամանակ տեղի առնում այդ հրեշավոր երևույթը, եւ նրանք գրեթե այսպես խառնաշփոթ վիճակում 3 տարի ոչ մի բան չեն կարող որևէ տեղ ասել, ասում են այս ինչու է այդպես, ինչու է այդ սարսափելի բանը տեղի ունենում մարդու հետ։ Եվ մնականաբար տարբեր բաներ փորձելով, վերջապես հասնում են մի անգամ չգերմամշակված որևէ ուտելիք, լայս խնձորը կեր, կամ ասենք այս վարունգի կտորը կեր եւ այլ, ուտում է, էլի արյունը վերցնում են արյունը, եւ ստացվում է մատից 6000, այնտեղ 6000, ինչ որ տալիս են չգերմամշակված, 6000 6000, 3 տարի չեն կարում հրատարակեն, այս ինչ է տարկիր բանա, ու դրանից հետո տարածում են աշխարհում, հրատարակում են, ով է հասկանում, հասկան, երևի անիծված է մարդու հասկանալը, ինչու չեն հասկանում, ինչու բժշկագիտությունը դրան ուշադրություն չդարձնեց, դուք այստեղ տարիքավոր եթե մարդիկ կան, ժամանակին գիտեք Պավլովի ամբիոնը Սան Պետերբուրգում, որ շների հետ փորձեր էր դնում, հնարավոր դուք գիտեք այն ժամանակ, ես սովետական կարգերի ժամանակ ա եղել, ահա այնտեղ Պավլովի մահից հետո ամբիոնի բարի չդարձավ ակադեմիկոս Ալեքսանդր Միխայլովիչ Ուգոլևը, մի զարմանալի հրաշք իմաստուն գիտնական,
Եվ 30 տարի սկսեց ուսումնասիրել այդ բիրխերբենների այդ փորձը։ Եվ ինչ հայտնագործեց, որ այդ ամենը կապված է սննդի հետ, ու սնունդը պետք է լինի ճիշտ, հակառակ դեպքում, քանի որ չես կարող բոլորին ասես, որ արևային միայն սնունդ օգտագործեք, որտեղ մարդկությունը դրան դեռ հասու չէ, այլ գոնե էպատիտ պատարը չսկսե։ Զարմանալի բան է, երբ որ դուք էպատիտ չեք սկսում, այլ օգտագործում եք բանջարեղեն, հատկապես նկատի ունեմ ոչ թե մրգեղեն, այլ բանջարեղեն, օրվա երկրորդ կեսին, ասենք կարող է բոխ լինի, սպանախ լինի, որ էպել չի կարելի, կարելի լինի դիվար և այլը, ապա ստուգում են արյունը, մատից 6000 լեյկոցիտները, այնտեղ նորից 6000, դրանից հետո ուտելու այդ հումից հետո տալիս են որևէ եփած կերակուր և ստուգում են, այդ 6000 աղիքները 6000-ը չի փոխվում, դա փոքրիկ հրաշք է։ Դրա համար այն մարդիկ, որոնք պետք է ուտեն գոնե շնորհք ու խելք ունենան, առաջի պատառների եփածի չսկսեն, կամ ծխողը առաջի ծխախոտը բերանը չտանի, որ ավտոմատային կրակը հերթով ոչնչացնում այդ աղիքային մանդրեներին, դրանից հետո այդ մարդու գլխին էլ ինֆարկտ, էլ քաղցկեղ, էլ արյան ճնշում, շաքար, ամեն ինչ առաջանում է, առաջինը շարքից հանում է այդ աղիքների այդ աստվածային միկրոֆլորան, որը որ չափից դուրս բանական է և ունի թթվային ռեակցիան, բանի իսկ մնացածները ունեն հիմնային։ Եվ ահա այդ կտրվածքի մեջ զարմանալի բան հայտնաբերեց, որ ցորենի թեփը, եթե օգտագործում են, դա փոքրիկ մակերեսներ են, դուք պատկերացնում եք, թե փոքրիկ միկրոսկոպ, այնպես աչքով էլ կտեսնեք, մակերեսներ են, եւ պարզվում է, որ մեր աղիքների մեջ օգտակար միկրոֆլորան մանրերը ունեն սեղանիք, ամեն մի թեփուկի մակերեսի վրա նստում է 7-ից մինչև 15 մանրե, եւ սնունդը վերամշակվում է այդ սեղանիքի վրա, եւ այդ ժամանակ, եթե այդ ճիշտ է կարել, առաջանում է 41 աստան ջերմություն, հաստ տաղիքներում, ուշադրություն դարձեք, թևի տակ 36 է, այնտեղ 41 աստիճան է, եւ 41 աստան է տակ, չկա, ոչ մի նշանակություն չունի, թե ինչ եք կերել, տանձ եք կերել, թե խնձոր մեկը, գազարա կերել, չգիտեմ ինչ եք կերել, օրգանիզմը սինթեզում է այն ամենը, ինչ իրեն հարկավոր է, այդ իր մարմնի համար, ինքը սինթեզում է, 41 աշխան ալխիմիա է, հրաշք է կատարել, բայց եթե հանկարծ դա չգիտենք և տալիս ենք, սովորաբար սխալ է խառնում, հացպաների հետ է խառնում, արագարակ է ուտում, ջրալի ճաշ է ուտում, չգիտեմ, ուտում, մի կտոր ձմերուկ են տալի, վերջում ռեստորան վերջում ձմերուկ են տալի, չգիտեմ, այդ մսեղենը, այդ վերում են վերջում մսեղեն ենք հաշում, ասինքն դա մի խելագար ժամանակների մեջ ենք հայտնված, այդ ժամանակ աղիքներում առաջանում է 38 ու 4, այդ երկու թվերը հարկավորա հիշը, 38 ու 4 աստան ջերմություն, թևի տակ 36, 36 ու կես է, և այդ 8 ու կեսի տակ, 8 ու 4, 8 ու կես, ամբողջությամբ նեխում է, մեր աղիքներում նեխում է մանրենները 500 տեսակ սապրոֆիտ ակոչում, լավրան գիտի սապրոֆիտ մանրեներ, որոնք պես ասած կարծես թե հիվանդություն չեն առաջացնում, պարզում է, որ ես մեր հայր աստվածը, որ տեսել ավ, որ իտ մարդ այդքան սխալ ավ, այս սապրոֆիտները արել, որպես ետ կերած ամբողջը խժրի, որ օրգանիզմի դուրս շպրտի, այսինքն սապրոֆիտները դա փաստորեն մի որ, ոնց որ ասենք, քաղաքում հավաքարարներ, ասենք դա այդպիսի գործ է, և նրանք կլանում են, և երբ որ տուալետը ստուգել են լաբորատորիական, պարզվում է, որ կղանքի 1 կիլոգրամ կղանքի 350 գրամը մաքուր միկրոբային զանգված է, ասինքն 500 տեսակ այդ մանրերից կա,
Իսկ այնտեղ ասեցի 3-4 տեսակ։ Հետևաբար, երբ որ դուք ճիշտ եք սնվում, ստուգում եք ձեր աղիքների միկրոֆլորան, այնտեղ ոչ մի սապրոֆիտ էլ չի լինում։ Մենակ միայն լինում է օգտակար մանրենները մեր սնունդը վերամշակող։ Ահա թե որտեղ է գալի մարդկային իմաստությունը, որտեղ է գալի մարդկային իսկական փոխհարաբերությունը, արտնացումը, սերը, այն թվում ոչ միայն պայմանով սեր, այլ աստվածային, առանց պայմանի սեր է առաջանում, թե ինչ է նշանակում սննդի այդ գեղեցիկ իմանալը։ Այս առումով կան, որ կարող եք հարց տալ, ասել։ Ես այս առումով ունեք ասել։ Ներկա պահի դրությամբ ինչ է կատարվում հիմա երկիր մոլորակի վրա ու մարդկանց ներսում ընդհանուր գլոբալ առումով։ Այն ամենագլոբալ հարցերից մեկն է։ Ուրեմն այս մոլորակը, պետք է ասեմ, Աստված կա, Հայր Աստված, որ Քրիստոսը ասում է, ես և Հայրը մեկ ենք, դա նկատի ունի, որ ես այդ մակարդակին եմ հասել։ Ես էլ եմ ասում, ես և Հայրը մեկ ենք, բայց ես ասում եմ, դեռ ես այդ մակարդակին չեմ հասել։ Դուք էլ կարող ցանկացած ուիշ Աստված ամբողջական ամասերի չի բաժանվում։ Չնայած, եթե ցածրես, Աստծուն մասով ես ընկալում։ Հետևաբար, այս մոլորակի արհեստական ստեղծված մեր գալակտիկայի կողմից, մեր հայր գալակտիկան, ուրեմն ասում են, մեր հայր գալակտիկա կա, Քրիստոս հայրը և ես մեկ ենք, դա մեր գալակտիկայի Աստվածն է։ Տիեզերքում գիտնականները հայտնագործել են միլիարդավոր գալակտիկաներ, միլիարդավոր գալակտիկաները ունեն բոլորը իրենց Հայր Աստվածը։ Մեր Հայր Աստվածը, մենք բոլորս մեր այս Հայր Աստծո զավակներն ենք, խորքում մենք քույրու եղբայրներ ենք, հարազատներ ենք։ Ինպես, եթե ասենք շատ բարձրանաս, հասկանաս 7-րդ մակարդակ գնա, արդեն կհասկանաս, որ դա բոլոր հարազատ է։ Ահա եւ էքսպերիմենտ դրված է, եւ այդ էքսպերիմենտը բավականին զարմանալի է։ Եղել է շատ ժամանակներ, որ եղել է բարձր մակարդակի հասարակական քաղաքակրթություն երկիր մոլորակի վրա, և հանձնարարությունը եղել է դա որպես էքսպերիմենտ դրվի երկիրի վրա, այդպիսի ազգություն է եղել կոչվում, որ մարդիկ կարող գիտենան, լեմուրացին է, լեմուրիա, լեմուրիան, լեմուրիա, ուրեմն 100 000 տարի առաջ հանձնարարությունը եղել, որ ուսումնասիրեն կարծր նյութը, բնությունը։ Լեմուրացները այն տեսակն են եղել, որ նրանք կարիք չեն ունեցել ուսումնասիրել բնությունը, որովհետև ինչ որ իրանց մտքով անցել է, այն ունեցել են։ Այդ երևույթը ես իմ աչքով տեսել եմ Հնդկաստանում, երբ որ իմ երազանքը կատարվեց Եղազայի բաբայի մոտ, իմ աչքի առաջ, ահա ձերք այդպես 3 անգամ շարժում էր, և ահա առաջան մեր այն ինչ ուզում էր, օրինակ ոսկե շղթա, զեկուցողի հագցնում էր, շատերը Ռուսաստանում ասում են շարլատանի մեկն է։ Դա ինձ համար իհարկե նա շարլատան չէր, որովհետև շատ բան էի տեսել, նա եմուրացները եղել են այնպես, ինչպես Սայի բաբան էր անում, հետևաբար մտածել են, բա ոնց անենք, որ մարդու հոգևոր մասը հանենք, մարդու գիտակցության 97% հանենք, նրա ուղեղում ընդհանրապես 3%-անոց բանականություն թողենք, 3%-անոց սրտային գիտակցությունը վրայից հանենք, որպես նա ստիպված լինի էքսպերիմենտը կատարի, այն ուսումնասիրի կարծր նյութը, բույսը, մի խոսքով դա պակասել է մեր գալակտիկայի համար, աստվածների և Հայր Աստծո համար։ Ահա և ինչ են անում, դու գիտեք, Կրոնում համարվում է Ադամը առաջին մարդ, նսել եք երևի դու, առաջին մարդ, Ադամ առաջին մարդ, և անել նրա կողից, հա, կրոնական։ Երկիր մոլորակի վրա, ես ակադեմիայում այդ ծրույցն անցեմ կացրել, ակադեմիայում ծրագրել են, ինձ անցեմ կացրել, հետագայում պետք է օճարի մասին ասենք ասել են,
Ա տեսնում են, որ չի ստացվում, ուրեմն ստեղծենք մի մարդ, որը Լեմուրյան, ասի 30,000 տարի առաջ Լեմուրյան իջավ օվկիանոսի տակ, Ավստրալիայի մեր մեծ աշխարհամասն, դե Ավստրալիա օվկիանոսում նա իջավ լեմուրացիների հետ, ամբողջ իրա հետ միասին, որոշեցին ոնց անենք, որ մարդուն մեր էքսպերիմենտը հաջողվի, գտան սրանից 70-80,000 տարի առաջվա բան, հավանաբար, ես մոտավորապես եմ հաշվարկում դա, ստեղծենք մի մարդ աստվածային, Ադամ, որը իր մեջ գրում է Աստծուն և այդ օրենքներով է առաջնորդվում, և գտնենք մի այդպես սովորական աղջիկ, 7000 սիրուն աղջիկ, անունը Եվա, ահա, և նրանք սիրահարվում են, ամուսնանում են, և երկուսն էլ լինում են բուսակեր, ըստ Ադամի առաջարկության։ Բուսակեր ծնողներից ծնվում է, հավանաբար շատերը գիտեն, առաջին տղան Կայենը, Կայեն, հետո անցնում է մի քանի տարի, ես Ադամը, կներեք, որ այսպես բաներ եմ ասում, դու կհասկանաք, ես Ադամը աստվածային լինելով, ամիսը մեկ կարող էր մոտենա անկողնին կամ չմոտենար, այդպես նա միշտ աստվածների հետ էր, բնության մեջ էր նա, և ահա այդ ժամանակ և մի քանի տարի, որ մեծացավ, նրա մոտ առաջացավ, հենց ստեղծված էր Եվան, որպես կրքոտ կին, որպեսի տղամարդու պահանջ ունեցող մի տեսակ, ստեղծված էր Եվա այդ կերպարը, և ինքը շատ էր անհանգստանում, ինքը տղամարդու կարիք ուներ, ես ապուշ թողում ուրակ, որը մենակ թողումա Եվա էր, և ահա այդպես երազեն բերում գիշերը, երազում իրեն ասում են, երբ հրեշտակնա, ուծ կազմակերպած բան է, դու ուզում ես, որ Ադամը Աստծուն մոռանա, և քո անկողնուց դուրս չգա, դու պետք է նրան միսք կերակրես, Եվան Ադամին միսք կերակրես, Ադամը մոռացավ Աստծուն, աստվածայինը, և անկողնուց դուրս չէր գալիս, և ահա այդ ժամանակ է, որ մի քանի տարի անցնելուց հետո ծնվեց նրանց մսակերների ծնվեց երկրորդ Աբել որդի, Աբելը դարավ անասնագործ, Կայենը այգեգործ, ես Աբելը քիչաբոր անասնագործ էր, նրա մեջ հավատ կար, զգում էր, որ աստված կա, որտև հայրը աստվածային էր, ասել է, հասկացել է ինքը, դրա համար անմեղ գառանը մորթում է, արունը թափուն նրա հոգին դուրս է գալիս, նրա դիակը Աստծուն Մատաղյանը, և այդ նկատում է Կայենը, այն, որ աստվածային էր, այն, որ սրտային գիտակցություն ուներ, այն, որ պատասխանատու էր ազգում ողջ մարդկության համար, և ահա իր խելքին արևին մտածում է, եթե ես եղբորը սպանեմ, աշխարը կպրգվի է չարիքից, և նա սպանում է եղբորը, կրոնի մեջ ինքը դարնում է ոչրագործ, Աբելը սուրբ, աստվածային և այլ, դե լսած կլեք 666 թիվը, սատանի թիվ են ասում, ինչու են ասում, որհետև ինքը սրծված է, գլուխը վերև չի, գլուխը ներքևա ոտկերը տնգված, հա, 666, որ ամեն ինչ այդպես է լինում, և շատ արագ այդ սպանությունից հետո աշխարհով մեկ տարածվում է այդ լուրը, որ ահա այդ եղբայրը սպանեց իր փոքր եղբորը, և այդ օրվանից հետո չափազանց արագ աշխարհով մեկ տարածվում է մսակերությունը, մատաղները, և զարգանում է այսպես կոչված ոչ բարով այդ բժշկագիտությունը, և ուսումնասիրում են, ուսումնասիրելու ժամանակ տեսնում են, որ ամինաթթուններ կա մսի մեջ, որ օրգանիզմը չի սինթեզում, չեն հասկանում, որ չի սինթեզում, որովհետև սխալ են ուտում, 38-ը 4-ի տակ է,
աղիքները անգնում եւ ոչ թե 41-ի, հետեւաբար չի կարա սինթեզվի եւ առաջարկում են մսի այս շարաբաստիկ առաջարկը։ Այդ օրվանից հետո երկիր մոլորակը եղել է 16,500 պատերազմ, որը դեռևս ձեր աչքի առաջ դեռ չի ավարտվել։ Այսօր շատերը մտքով պատերազմի մեջ են, Սարսափի մեջ են, Մեղադրանքի եւ Անեծքի մեջ են։ Հետևաբար ինչ կարող ես անել, դա եղել էքսպերիմենտ է, ֆիլատրված է եղել, որ մարդկությունը դրանից ցնցվի, հասկանա, ճանաչի եւ ինքը այդ ճանաչողական մեծ փորձառության, տառապանքների, հիվանդությունների եւ մահերի միջոցով բազմաթիվ անգամ այդպես ինքը կարողանա վերբարձրանալ, ճանաչի ինքը իրեն, ճանաչի իր մեջ Աստծուն, որովհետեւ Աստված կոչված է հայրը, այնքան շահագրգիր է, որ իր զավակները իրեն ճանաչեն իրենց ներսով, այդ զարմանալի ձև, այդ որ մաման չի ուզենա, որ իր երեխան, իր սիրելի բալիկը լավ լինի եւ իրան մամային շատ սիրի եւ հակառակ եւ այլ։ Այսինքն դա բնության գեղեցիկ պատմություններ են, որոնք իրականում այդպես են։ Հիմա պարզվեց, որ դա ծրագրված է եղել, եթե մարդկության մեջ գոնյա 1-2% հոգևոր արթնացում չունենայի, ծրագրված էր, որ երկիր մոլորակը պետք է ոչնչանա ամբողջ արեգակնային համակարգության հետ, փոշյանա, ոչնչանա աշխարհի վերջը, ոնց ասենք, կոպիտ ասած գա, եթե երկրագնդի վրա չլինեն այդ 1-2% հոգևոր մարդիկ, սիրալի մարդիկ, որոնք աղոթք անեն, որպես երկիրը պահպանվի։ Բարեբախտաբար, հա, դա որոշված էր 12 թվականի, պետք է ոչնչանար աշխարհը, դա ծրագիր կար, հայտնի էր դա, եւ բարեբախտաբար գտնվեց այդ փոքր տոկոսը։ Հետագայում մեզ ասեցին, նույնիսկ այդ փոքր տոկոսը չի եղել այդքան, բայց հայր Աստված դա եղել ընդամենը 0.1-ից 0.2%, ասենք 1000-ից պատկերացնենք ինչքան քիչ է եղել, բայց Աստված այդ 0.1-0.2%-ի պատճառով այս աշխարհը չկործանեց։ Ինչի նշանակում մեկ մարդու արթնացման գնահատականը հայր Աստծո կողմից։ Եվ ահա, եւ հաջողվեց այդ տոկոսը ամենաշատը գտնվեց Ռուսաստանում, որը կոմպակտ ամբողջական ազգի ավելի շատ է, քան թե ուրիշ երկրներ, քառնաշփոթ ազգեր կան, մոտ ապագայում Ռուսաստանի այս կոպիտ ասած աղբանոցային մտածելակերպը 80%-ից դուրս կգա, Ռուսաստանը դառնալու է աշխարհի հոգևոր կենտրոնը։ Այսինքն նոր մարդիկ են գալու, ես չեմ ուզի այդ մարդկանց անունները գիտեմ, մարմնավորվել են, աստվածային հանճարյա մարդիկ են, արդեն կան երիտասարդ են, շուտով կիմանա 41-2 տարում, դա մի այստեղ շարժ է նրանց անունները տալ, ու մենք խնդիր ենք ունել, մենք էլ ենք գտնվում Ռուսաստանի այդ տարածքի դաշտում, եւ մեր ժողովրդն էլ աստվածային, ժողովրդ շատ հետաքրքիր է եւ շատ այսօր խաթարված իրավիճակում է ժողովրդը գտնվում։ Ահա, եւ հիմա ինչ է կատարվում, պատրաստել են մեզ, երկիր մոլորակը 216 միլիոն տարին մեկ պտտվում է եւ գալիս է այնպես կենտրոնական լույս, այն բանգան ասում էր Աստված աշկ է, այսպես ասած, գալակտիկական կենտրոնական էներգիան լույս ընկած է երկիր մոլորակի վրա, հետեւաբար ինքը կոնտակտ է տալի հայր Աստված, ամեն օր ես լսում եմ, հեռախոսում է լիքն է հիմա, ատեց աբսոլյուտ գալիս է, բացարձակից ռուսերին է գալի, եւ ես լսում եմ, այն ինչ որ ես ապրել եմ, մի քիչ գլուխ գովամ էլի ձեզ մոտ, այն ինչ որ վերապրել եմ այդ վերջին 40 տարվա ընթացքում, այսօր այդ գալիս է, ինչքան ես ինձ բավարարված կզգամ, ինչքան ուրախ կզգամ, որ լսում եմ եւ տեսնում եմ, որ անսխալ է հոգին աշխատել, որովհետեւ ինձ աստվածային այդ
Matrițan, ես իմ անսատանք ամ հաղորդման ժամանակ ասել եմ, որ ամեն մարդ իր ներսում ունի աստվածային, ասենք այդ կառույց եւ բացի դա ունի մատրիցա։ Ես ասել եմ, գրկնում եմ այստեղ, որտեղ ին հաղորդման ժամանակ 24-ին խոսել եմ, գրկնում եմ, որ եւ դուք գիտեք մեղուն մոմի շրջանակներ ունի, ասենք թե որտեղ, եթե չգիտեք, ասեմ, այդ շրջանակները 6 հանքյուն են։ Հետո մեղուն սարքումը փոստիկ է դառնում եւ մեղուն այնտեղ մեղրը լցնում է։ Հետագայում եթե լցպես, մեղուն այդ մասը փակում է, որտեղ կիսատա դեռ աշխատում է, հետո կարող ապատահի, որ այդ տարվա ընթացքում նա չհասցնի բոլոր անկյունները լցնելու, այս եզրային մասերը, փաստորեն եզրային կարող է դատարկ լինի, շատ լավ բերք լինի, լավ ամբողջ ձիքը կլինի։ Ահա եւ ես իմ տեսակը որոնող տեսակ է, մի քիչ ապշելու չա որոնա, ես ինքս զարմացած եմ, այս 12-13 տարեկանը ինչու եմ այդքան գրքոտ ուզել ճշմարտությունը եւ ոչ թե գիտականությունը։ Հետագայում ես հասկացա, որ իմ նախորդ կյանքում ես որոնել եմ ճշմարտությունը, չեմ գտել, այդպես էլ մեռել եմ ու այդ երազանքը մնացել է, այս կյանքում արմնավորվել եմ, տրվել է։ Դրա համար ես ասենք գնացել եմ շատ եկեղեցիներ, աղանդավորական խմբեր, անդամագրվել եմ, գնացել եմ Վազգեն Առաջի կաթողիկոսի մոտ, ամեն տեղից հիասթափած փախել եմ, ես հիասթափել եմ ամեն ինչի ու ասել եմ, այստեղ Աստված չկա, այս ինչ է տարկիր բանը, Աստվածը բա որտեղ է, հարցը դրել եմ, ես հարցը դրել եմ, որտեղ է, հանկարծ ինձ ասում են, ներսից են ասում իհարկե, գնա Սուրբ Սարգիս եկեղեցի, եթե ասում են, գնում ես, 80 թվականին, ուշադրություն դարձրեք, 1980 թվականին է եղել դա, եթե ասել ենք, չես կարա չգնաս, այնպես են ասում, գնում ես, առավոտը շաբաթ օրը, 8-ից կես գնացի, տեսնեմ պատարագ է, ընդեղ երկեհոնային երաշտյուն կար, հավաքված ժողովրդում, ես կան ազատ ասենք տարածություն, բաց տարածություն կար, գնացել եմ ոչ մի նպատակ, ինձ ասել են, գնացել եմ, այսպես եմ արել, աչքերս փակ ու մեկ էլ զգում եմ, որ ես ինչ դուրս է գալի այդ երաշտունը, փաստորեն այդ երաշտան ալիքի վրա ուղիղս անջատվելա, ոնց որ մեդիտացիայի անջատվի, սկսեց մտնել սրտային գիտակցության կանալ, ես ընկել եմ սրտային գիտակցության կանալ, հենց մտել եմ ուղիղս անջատված, բարեբախտաբար ես 3%-անոց հիմարը, ու այդպես փաստորեն սկսել են ինչ-որ խոսել, ահա եւ այսպես ցույց են տվել այդ շրջանակը, ինչպես մեղվի այդ մոմաթերտիկի նման, վերև մեծ, մեծ են եկեղեցուց ավելի մեծ բարձր, ինձ այսպես կարծես մատով ինձ բացատրում են, ասա քո հոգու մատրիցանի, ինչպես մեղուն այդ տեսանկյուն խորոշների մեջ դնում է մեղրը, որտեղ որ լցնում է, թագում է, ահա քո մոտ այս կենտրոնական մասում ինչու՞ց են տալ, դու հասել ես այդ ճշմարտությանը, դու փակել ես այդտեղ, արդեն դա դու գիտես, դա աստվածային օրենքն է, իսկ եզրային մասերը տես այդ կիսատա, ես կյանքում կլցնես, տայրամասերը տեսեք դատարկա, դու չես հասցնելու, մյուս կյանքում կտանք, ես ժամանակ նպրոսում կար, որտեղ գիտեմ քո մոտ ասած կլինեմ այդ պատմությունը, խում կար, ես ասել եմ 30 տարի, 10 տարի, 20 տարի ասել եմ, միշտ ասել եմ, ոչ մեկ ինչ չի առարկել, ես իմ անկեղծությունը զգացել եմ, որ ես խափող չեմ, հոյնող չեմ, ասել եմ ինչ ցույց են տվել դա, 2015 թվականին, փաստորեն 35 տարի հետո, իմ ելույթները թարգմանվել էր ռուսերեն, նայել են Ռուսաստանում եւ այնտեղի գլխավոր թերթ կար, 16 Էջանի թերթի գլխավոր խմբագիրը Իրինար Վիրխովայա խմբագիրը ինձ հաղորդագրություն ուղարկում, որ մենք ուզում ենք ձեր սննդարության հետ կապված հոդվածը տպագրենք մեր թերթում, Լև Տոլստոյի հոդվածը վեգետարիանց բուսականության հետ կապված, ակադեմիկոս Ամոսովի հոդվածը, Պարֆիր Իվանով դետկա նրա հոդված, եւ ձեր 4-ը այդպես
մարդկանց հոդված է, ընտրում ենք հարստացրեք, մեր լսա, ես աշխատեցի մի 10-12 օր, ամբողջացրեցի, որ իմ ձեռքի տակ է այդ հոդվածը, այսօր թերթում, եւ խնդրեցի, որ 20 օրինակ ինձ ուղարկեք, 20 օրինակ թերթը եկավ, 10-11-րդ էջերում մեր նկարներով այդ հոդվածը կար, ինձ իմ գրած հոդվածի մեջից մի բառ անգամ չէին կրճատել, ինչպես ես ասել էի, այնպես էլ տպագրել էին, եւ 20 օրինակ ես բաժանեցի իմ աշակերտներին, մինչև մի օրինակը մնաց, մինչև հիմա ձեռքիս տակ է, եւ 7-րդ էջում կարդում եմ, ինձ ցնցում է դա, երևի դա աստված է ոնց աշխատում, քո ուզածին քեզ հասցնելու, գրած է 7-րդ էջում, գիտնականները 35 տարի հետո, 2015 թվականին հայտնագործեցին, որ Աստված իրեն դնում է լուսային, վեցանկյուն, կարուստ, իր օրենքն իրեն չկները, իր օրենքները դնում է լուսային, վեցանկյուն կարուստների մեջ, որը կոչվում է Սուրբ Հոգի Աստված, հետո Քրիստոսի խոսքը, դուք կարող եք ինձ հայհոյել, ձեզ ոչինչ չի պատահի, դուք կարող եք հայհոյել Հայր Աստծուն, ձեզ էլի ոչինչ չի պատահի, բայց դուք չեք կարող հայհոյել Սուրբ Հոգի Աստծուն, դա ինձ հետաքրքրեց, ոնց թե չեմ կարա, ուրեմն նրանց կարա, սրանց չեմ կարա, արի հայհոյեմ, եւ այսօր ես իմ ելույթի ժամանակ 24-ին ասել եմ, լավ էլ հայհոյում ենք, այսինքն խախտում ենք այդ օրենքները, օրինակ, ասի մի չինացով տարեք, ամեն օր մեկ զոհ ենք տալի ավտովթարային, այս ինչպես ենք սիրում բարելու օրենքները, թե հայհոյում ենք, թե հայհոյեցիր, հայհոյի կգնաց, կանգնես զոհրը, կմերնես, հա, էլեկտրականությունից գնա հայհոյել, ասխալ արա, եկս բանի, ջրի մեզ օրենքը խախտում արա, կմերնես, այսինքն հայհոյել, ասես, պարզվեց, որ մեր Հայաստանում լավ էլ հայհոյում ենք, էլ մեղադրանք, էլ ագրեսա, էլ վաղ, էլ ստապողականություն, էլ Ալիև, էլ Փաշինյան, խառնել ենք իրար, այս ինչ ենք դարել, ես ինչու ենք այսպես անում, որտեղ է այն հասարակ աստվածային բանաձև, ինչու չենք հասկանում, եւ ահա այդպես մեր գլխին գալիս է օրենք կա, Լավրան կարդացել էր Սերգեյ Լազարևի երկերից երկու հատ, չնայած բոլորը պետք է կարդալ, ասում է, պատճառը զոհի մոտ է, պետք է հասկանալ սա, պատճառը զոհի մոտ է, եթե մի աղջիկ կանգ առում կանգնած, պետք է գնա տուն, մի փողոցային տղա մոտ է նման, ասում է, դու ինձ շատ դուր ես եկել, պետք է միասին ման գանք, աղջիկը մերժում է, տղան դանակով խփում փախչում է, այդ լինում է աղջկա ծրագիրը, որ այդ ժամանակ հանցագործը պետք է մոտենա այդ աղջկանը սպաներ, իսկ այդ հանցագործը Աստծո գործիքն է, որը իրականացնում է այդ զոհի ծրագրում, հարկավոր է սա ամբռնել, որովհետև սա ճակատագրական դեր է կատարում, ես այսօր նաև ասեցի, որ չգիտեմ ում ասեցի, ասենք թե ամուսին, հա, մեր տանը մարդ եկավ, ասեցի, ամուսինը տուն է գալի, մի քիչ այրվելու ամուսին, այլ է դա, կնոջն էլ շանտեղ չի դնում, գալիս հիմարի մեկը վերսին, ես չգիտեմ էլ ինչով ես բաղած, վեր կաց կարգին ցեղ անդիրվան, կինը պետք է հասկանա, Աստված ասում է, այդ ամուսնու միջոցով իրեն հիմարի մեկը, այդ կնոջ ծրագրով, եթե կինը դա հասկանա, ասի, դեր Աստված, էլ ինչ կա, որ դեռ չեմ հասկացել, որ դու հայհոյեցիր կամ վիրավորեցիր իմ ամուսնու միջոց, շատ կարևորագույն էլի դրույթը աստվածային է, աստվածը գիտեք ինչ է, շրտված են 999-ն է, ամեն ինչ իրատեղում է, այսօր երկիր մոլորակը գտնվում է շատ երկար դարերով, նա եղել է 666-ի տակ թույլատրված, գայա մոլորակը, մեր մոլորակը բացարձակ կենդանի իմաստուն մոլորակը, եզերքի գեղեցկուհիների գեղեցկուհին է նա, շատ հետարքիր մոլորակը, ահա եւ ինքը այսօր 999-ի տակ է աշխատում,
pez mir martkutyunna 80% gtnm yeror chapovakanutyan mej hima kani vor darvaza kamki azatutyun martkutyana hetvabar asma yete mi meka en vor yes oynak beres hishmek vor asets meka tahich mej khrvela da ira kamki azatutyun eto այդ երրորդ չափողականությունը գրեթե զուրկ է հոգևոր դիտակցություն, հոգևոր արժեքները չկա։ Լավագույն դեպքում նա կարող է լինի կրոնական, ասենք մի որևէ բանի հավատացյալ, ասենք թե կարող է լինի քրիստոնեական կրոն, որը 4000-ից մոտավորապես աղանդավորական ճյուղավորում ունի միայն քրիստոնեությունը, կարող է լինի այլ կրոն, բուդդիստական և այլ և այլ արիական, հարցը դա չի։ Հիմա նա չես ամեն ինչ արվում է, որպեսզի նա արթնանա, որպեսզի արթնանա, նա պետք է մտածողության վրա աշխատի և սննդակարգը կարգավորի, որպեսզի հնարավոր է բարձրանալ չորրորդ, չորրորդը այն հրաշ տիրույթն է, մանավանդ չորրորդի կեսից ենթատեքստը, այսինք չորրորդի չորրորդ մտնի, ինչ բախտավորությունը, որպեսզի նա կարողանա մտնել 5-րդ չափողականության մեջ, 5-րդ չափողականությունը դա այն աշխարհն է, որ մարդը մահանում է, անմիջապես ընկնում է 5-րդ չափողականության տիրույթ։ Կան մարդիկ, որ մահանում են ցածր մակարդակի, նրանք ընկնում են 5-0-ի վրա, 5-0, բայց կա մի քիչ իրա վրա աշխատել, մի բան հասկացել, բարյություն կա, կարող է լինի 5-0-1, օրինակ ռենտգենը ընկել է 5.01-ի վրա, Չարլի Չապլինը ընկել է 5.8-ի վրա, հասկայական տարբերություն է, տեզերական տարբերություն է դա, դա պետք է լինի իմանանք, թե ինչու ռենտգենը ընկավ այդտեղ, այդ համաշխարհային ճանաչումից, գիտնականը իսկ Չարլի Չապլինը լավ որտեղ ընկավ։ Ուրեմն այսօր մի հրաշ կա կատարվում, որի շահագրգռությամբ եմ ես այսօր այստեղ եկել և խնդրելու ձեզ, ձեզ պահանջելու ձեզանից, ոնց կուզեք համարեք, որ դուք պատասխանատվեք, ոչ միայն ձեզ համար, այս երկրի համար, ոչ միայն մեր երկրի համար, այլ մեր մոլորակի համար։ Մարդկային մտքի ուժը աներևակայելի մեծ է, այն որ Քրիստոս ասում է, եթե դուք հավատք ունեք, լեռան ասեք թեքվի, կանցնեմ, ապա նա կթեքվի, ուզում ասեմ դա այնպիսի անսովոր համեմատություն արի, որ դուք հասկանաք, թե ինչ է նշանակում ձեր գիտակցության տեզերական ուժը, հետևաբար չկա ուրիշ միավոր, որ այդքան զորավոր լինի, քան մտքի ուժը, հարկավորը դուք իմանաք, որ որևէ մեկից պակաս չեք, եթե սկսեք աշխատել և երազել, ոչ թե ցանկանալ, ցանկությունը որպես կանոն տեղ չի հասնում, ցանկության աղոթքը երբեմն չարիք է դառնում, որ այն մաման, որի տղան գնացել է պատերազմը, 7 տարի բուժվել է, հազիվ է տղան ունեցել, գնացել մղկը տալով, ասում է երեխայից փրկի, դես միակ տղան ունեմ, խղճա երեխայից թող տուն գա, այդպիսի աղոթքի դեպքում անհնար է նրա տղան տուն գա, Աստված օրենք ունի, դու օրենքը խախտում ես, աղոթքի ձև կա, աղոթքի կանոն կա, պետք է իմանալ, աղոթքը չափից դուրս զորավոր բան է, աղ եթե մի հատ իմանայիր ու անհրաժեշտ բան ուզեիր, հնարավոր թե ոնց են ապահովում քեզ, ապշելու բանա, ես ինքը ցնցված եմ, այսինչ ներդաշնակ է տեզերքը, քաոսը, քաոսի աստված կա, այդ քաոսի աստվածը բացառատակ ներդաշնակ է, գրվել է գիրք, ֆրանսիական հեղինակը, հաս գիրք է գրվել, գարմոնիա քաոսը, իսկ այդ քաոսը բա ինչ քաոսը, աստված այդ քաոսի աստուն չի խանգարում, նա որտեւ նա ազնիվ է աշխատում, այդ քաոսի աստվածը մարդկային մտքի քաոսի աստվածն է, նա ներդաշնակ չէ, մարդկային միտքը, նույնիսկ մի ընտանիքում, մի երկրում հրեշավոր քաոս է,
այդ քաոսի արձագանքը ներդաշնակ է։ Օրինակ, այս բանում Գյումրից վերևին շրջաններ կոչվում Աշոտ Համասյա բանը։ Հա, ասենք դե։ Այնտեղ ասենք կարկուս շատ է գալիս։ Բայ այս կամ վերքեմ ցան երեխեքից ոնց են պահելու, բայ կարկուս չկա, բայ կարկուս չկա։ Հենց այս կոլեկտի մի քանի հոգի մտածեցին կարկուտը, հատկապես կարկուտը գալու։ Տեսեք, ցանկությունը հակաստացային է։ Ես ունեցել եմ աշակերտ, ճանաչում եմ աշակերտ իմ բարեկամին։ Նա ինձ հարց տվեց դսեր գյուղում, ինքը ծանր հիվանդ էր, ես բուժեցի նրան, ուշաթափվում էր եւ այլը։ Ասեցի ուտելու մասին, կովերուն, ամուսին չունի, երեք տղա ունի, կովերունի, խոզերունի, ոչ հարապահում, հավապահում։ Եկավ, ես ասեցի, որ սխալ է այդ բոլորը։ Ինչ բերանից դուրս եկավ, գնաց ցակուցրի վարեց։ Ցակուցրի արեց, մնաց մի հատ բոստան, մի հատ էլ սեփականը շնորված մի հեկտար հող։ Եվ եկավ երեխեքին դե դպրոցականին, ասեց բժիշկ, ասեց, այդքանը ասել ես, ինչ ասես արել եմ։ Հիմա ասեց, բայց ես ամեն տարել ես ամենակարկտաբեր գյուղը, լորվա 25 գյուղերից ամենակարկտաբեր գյուղը եղել է Դսեղ գյուղը, որտեղ դրված էր կարկտի դեմ թնդանոթներ, այդպիսի բան, ես 3 հատ թնդանոթ էր դրված։ Ինձ ասեց, այս թնդանոթները Ղարաբաղի առաջ պատերազմ ժամանակ եկան տարան։ Հիմա ասում եմ, կարկուտն էլ գալիս, ասում եմ, ես բայց երեխեքին ասում եմ, մի մասը բերք եմ վերցնում, մի մասը ուտում եմ, մի մասը սերմացավ, որ երեխի մի բան առնեմ, մի բան ուտենք։ Բայց ես ինչ անեմ, ես իրան ասեցի, որ դու նկատում ես կարկտաբար անդերը, կարող ես գլխին որ նա կարկտաբար անդեր, ասես շատ լավ գիտեմ, ասես այնը նայում ենք այդ ամպերի, որ գալիս սակամ բան, զգում ենք, ասես դա, ասես այդ դեպքում ամպերին կտեսնես, ձեռքերը տեսնես, անես ու ասես Աստված ջան, ամպերին էլ հետը խոսի ամպերին, բժիշկ ինձ որ ասել ա, ես կատարել եմ, նույնիսկ տանը կատվել չեմ պահում, իմ արտը պահիր, իմ բոստանը պահիր, ասի կպահի, ես իրան ասում եմ, ասի, ինքան զարմանալի օրեն, ինձ զարմացնելու աշխան, բացարձակ հավատաց գնաց, գնաց, այդ տարի կարկուտը եկավ, այդ նույն տարին, կարկուտը եկավ, ամբողջ գյուղը տարավ, այդ տարածքը, որտեղ իր հողներ, մենք նրան գյուղ ենք ասում, կամ կարելի ասել նաև Մարետային ասում, երկու անունն է, այդ հողի վրա մի կարկուտ չնգավ, բերքը լրի վերցրեց, գյուղացին ասին, հա, դրա հողի այս ամպեն կոմ է, կավեն կոմ գյուղի հողը, ոչ մի գլգլխի չնգավ, թե ոնց եղավ այդ կարկուտը նիղ չնգավ։ Դե ես արդեն գիտեի, բյուրեղը գիտեր դա մասին, անցավ մեկ տարի, շատ հետաքրքիր բան ա, ես ուղղակի ինձ լսել եմ, ուզում որ պատմում եմ սա, մի տարի հետո Երևանում էի, մեկ էլ ինձ պատրաստական գիրք էի կարդում, ներսից ինձ հաղորդում եկավ, գնա հեռուստացույցը միացրու։ Գնացի միացրի, հենց միացրի ընկավ առաջի ալիքը, այնտեղ մի ժամանակ Վլադիմիրսկի մոռացել մազգանը, մի պատկառելի մարդ էր այդ կոմունիստական տիպի, մեկ էլ հայտարարեց, լորվա բոլոր 25 գյուղերում ամբողջ շտամ կարկտահարվել է, բացի Դսեղ գյուղը։ Օհո, այսի շատ հետաքրքիր բան էր, այս ամենակարկտաբեր գյուղում կարկուտ չի եկել, անմիջապես ես գնացի գյուղ, հետ դրա համար գնացի, զանգեցի, ասի լամյատալ, եկա մեր տուն, ասի երեք սենց բան եմ լսել, դրա մեջ հաշիվ ունես դու, ասեց հա, ասեց, ասի ինչ հաշիվ ունես, էլի կարևոր բան ձեզ համար ասում եմ, ասեց ես հասկացա, որ եթե այս գյուղի համար մենակս չեմ կարա, ուժս չի պատի, որպեսի ես կանխեմ գյուղի վրա չգա,
Դրամա ես ասում եմ, ում ասի ինձ վրա կծի ծաղրեին, ինձ կծաղրեին, դրամա իմ երեկ դպրոցական տղային հավաքեց, ես են նստացրի, ասեցի, ասենց բանկա, հենց որ կարգիտաբար ամպեր եղավ, մենք միասին պետք է չոքենք, ու գյուղի համար աղոտ կանենք, ամբողջ գյուղացիների համար, որ եմ ինչ է նշանակում նաև, ընդամենը մի քանի հոգով կոլեկտիվ անել այդ աղոտքը, ու այդպես 17 տարի գյուղի վրա մի հատ կարգուտ չընկավ, 17 տարի հետո, 2013 թվականին, այնպես մի հատ բանաձև ասեմ, ասում եմ չկա չարիք առանց բարեկի հատ, այնպես չորտքոս կա, եկան ինքը գլխավոր հաշապահ էր գյուղում, չգիտեմ, եկել են, չգիտեմ ինչ են, ասի վիրավորական քեփին կպել են, հետո մի քանի դեռ այս տարի հանկարծ կարկուտ չկա, հանկարծ կարկուտ չկա, ջղայնացրել են ուղղակի դրան, ասի աջուտը ասում կարկուտ չկա, ես այս տարի բան չեմ անելու, դե որ այսենց ոչինչ չեմ անելու, կարկուտը եկավ, ձվի չափ, ամբողջ գյուղը ջարդեց, այդ թվում իմ հայրական տունը, վրան մի հատ են աղույսների, որ սարքում են, մենք ժողորդած մի կրամիր, ջարդը պշուարեց, դե գնացի, ինչ պիտի անեմ, հարկադրված սարքի մեկ էլ տեսա տակնել, շատ գործ կա, որոշությանը, շատ փոքրի գումար կար մոտոս մոտ $500, ասի ես կսկսեմ, և այդ օգնություն ինձ եկավ, այն կողմից, 30 տարի առաջ փորձել եմ հիվանդին, աներագույն դեպքեր, իմացան, 7000 ընդեղի ծողարկեցի, 7000 ու իշտեղի ձելի, զարմանալի բան է, ոնց եկավ, ասում մենակ ես վարպետին փողը վճարեմ, գրպանում ես փողի գարիք չնեմ, ինձ հետ է կարիք եղավ, մի կտոր հացի համար ես համար ձեմ, գրնա մեր կարնեմ, ես տանը, հետը երբ եմ ասում ես, այո, դուք նաև պետք է գնահատել իմ լինի, պետք է մարդում գնահատել, սովոր է գնահատել, եթե ձեզ դիում են և չունեն գնահատել, շնորհակալություն է գնահատականի և այլ, հիմա, ուրեմը այսպիսով, թե ինչ է կատարվում, ինչպես է արձագանքում բնությունը, ինչպես ձևակերպում կա, բնությունը արձագանքում է մեր մտադրությանը, մեր ուշադրությանը, բնությունը արձագանքում է մեր դիմումին, բնությունը արձագանքում է, եթե դա իր սրտե է, ներքնապես է, իսկ եթե հակառակն է ցանկությունը, կամ ասենք մեկը անիծում է, կանանց են սովորություն կա հայերի մեջ, վախենում մի քիչ հավատացյալը, ասում է, թող նա իր պատիժը առնի Աստծոց, դա ուղիղ գծով անեցք է իր կողմից, ում որ ասել եմ սարսափելած, վայ մյուս անգամ էլ այդպես բան չեմ անելու, որովհետև ինքը աղոթքը իր մեջ, ինքը անիծում է իրականին, Աստծուն է գցում Աստծո վրա, հիմա որն է գլխավորը, այստեղ կարևորագույնը, ես մոտ ես այն կարևորագույնի, որ ծրագրվածը, որ գնում է ծորենը, որոմից բաժանելու ժամանակը, շատ ինտենսիվ գնում է դա հիմա, շուտով համարյա թե ավարտվում է, շատ բան չի մնացել, իսկ դուք չգիտեմ, արդյոք գիտեք, որն է ծորենը գիտեք, բայց որն է որոմը չգիտեք երևի, հա, բացատրեմ, ուրեմն այդ որոմը մի հատ մոլախոտային ծորենի արտերում բույս կա, որը վարակում է ծորենի հասկին, երբ որ ծորենի հասկին վարակում է, այդ ծորենի հատիկների մեջ իրա մասի փոխարեն մրում է, մուր է դարնում, մրիկ է, կան սունկի տեսակներ, որը հասունանում է, բացում ես մուրա, այդպես մրուկ է, հիմա ասում է, եթե ծորենը տանեց ջրաղած, աղալու է ջրաղացապանը նայի կասկացում է, վերցում է մի բուր ծորեն, ձերքին է, եթե սեն շարժում է, և տեսնում է սևացավ, ասում է, ես ծորեն չեմ աղա, այդ իսա որում է, ռուսերեն պլև էլ, հայերեն որում, հիմա դու կարող փողոցում երկու մարդ տեսնեք, հակաց, կապալ, սիրում, բոյով, ամեն ինչ իր տեղը, նրանցից մեկը ծորեն լինի, մեկը որում, արտակինի չի երևում, երբ մտնեք նրա աշխարհը, կհասկանա ծորենը, թե որումը,
Եվ ի՞նչն է այսօր ողբերգությունը մեր մոլորակի բնակչության։ Բոլորին սիրեք, բոլորին ձեր սերն ուղարկեք, բայց իմացեք, փաստն այդպես հինա 80%-ը բորում է։ Որովհետև նա գտնվում է երրորդ դեղնակտուց, այդ մակարդակի վրա է գտնվում, նրա 80%-ը մի բան է լա, գուցե ավել։ Հիմա ես ձեզ հետ խոսում եմ, ընդունենք, թե հերոս ձեզանից դուք գտնվում եք այդ դեղնի մակարդակով։ Եվ դուք ինձ հոգատար լսում եք, դուք ինձ հավատում եք, ես համոզված եմ, ազգում եմ, թե ինչպես է դուրս գալիս, բարձրանում է իր ներսում, մտնում չորրորդի մեջ, հետո հենց մտավ չորրորդի մեջ, մնացած չորրորդի առաջի, չորրորդի երկրորդ, նա արդեն կգնա, հարկավոր է ուղղակի ձերից բռնա, ստանես, ցույց տաս, ասես, ես այս դու գնա այնա տատիկի տուն ընդեղա, արդեն կգնաս, այդքանը կկարողանաս անես, և որքան էլ ցավալի է, որքան էլ ցանկալի չի, և ասու համար, և մեզ համար, բոլորը սիրելի են, դա պետք է իմանաք դուք, անուններ չդնել, չհայոյել այդ ցածր մակարդակի, նրանցից 6 միլիարդ դուրս է գալիս։ Եվ այդ 6 միլիարդ դուրս է գտա կմնում 1.5-ից 2 միլիարդ։ Եվ ստեղ մենք մտնում ենք 4-րդ չափողական, բանը 4-րդից մտնում ենք 5-րդ չափողականության մեջ, այսինքն այն աշխարհակոչում չէ 5-ը, բայց այնպես արված, որ մենք կարողանանք 5-ը ոչ, մենք կարողանանք 5-ը անցնել, այսինքն մեռնենք, մեզ տանեն մարմինը թաղեն, հոգին էլ մտնի 5-ի մեջ։ Հիմա այդպես չի։ Ամբողջ տեզերքը աշխատել է մեր մոլորակի, այս էքսպերիմենտ մոլորակի վրա, որպեսզի կարողանան այնպես անել, որ մարդիկ իրանց մարմինը այնքան մաքրեն, իրանց մտքերը այնքան մաքրեն, որ իրանց մարմինը ալիքի վերածվի, իրանք չվախենան դրանից, ալիքի հետ իրանց մարմինը տանեն դեպի 5-րդ չափողականություն և հավերժանան, մարմին ունենան, մի քիչ ավելի մեջ, մինչև 3 մետր ալ իր մեծությունը, որպեսզի բոլորի մեջ Աստծուն տեսնեն, համագործակցեն միմյանց հետ և համագործակցեն բոլորը Հայր Աստծու հետ, որտեղ նրա հաջողությունը մենք ենք այսպես պսակելու այդ հաջողությունը, որպեսզի մարդկությունը ապրի ոսկեդարում ողջ տեզերքի բոլոր գալակտիկաների, բոլոր աստղերի բնակիչները, բոլորը բնակեցված են, ուշադրության կենտրոնում ենք այսօր հայտնված։ Մենք այս տեզերքը հնարավոր է, այս զրույցը հնարավոր չի, որ նրանք չեն հետևում։ Ես ուզում եմ շատ մեծ պատասխանություն, ես հասկանում եմ, ինչ եմ ասում, եթե մեկն էլ չի հասկանում, ոչինչ, բավական է, որ չասի, սուտի ասում, բավական է ասի, ախ, ինչ կլիներ ես հասկանայի, այն կհասկանա շուտով, անուն չդնել։ Մոտավորապես հնարավոր է, ես չեն ասում, ասում, մենակ Հայր Աստծուն է հայտնի, թե այդ երբակալու այդ պիկ ժամը, ինչ որ մեկը կանկատ գուշակել է, որ դա տեղի կունենա 26 թվականին։ Ես այդպես չեմ ասում, ինչու համար, որովհետև եթե մի բան ավարտվում, ասենք պետք է դպրոցը ավարտեն, որպեսզի ձեզ տան, ձեզ ավարտական ատեստատ տան։ Հետևաբար այստեղ այդ դերնական մարդիկ, օրինակ ինձ մնանք այստեղի հավաքվածների կեսը, այդպես ասած մի քիչ թերահավատեն, ոչ երրորդում է, վերևի մասերում են, բայց չորրորդի եզրին են, ապա ես ասում եմ, հետևաբար նրանք ես օգնում եմ, որպեսզի ես կարողանամ նրան բացնել չորրորդի ուղին, որպեսզի նրանք դրանից հետո իրանց վրա աշխատեն և կարողանան արժանի լինել այս փառավոր, այս տեզերական գեղեցիկ մոլորակի վրա, անցնել դեպի 5-րդ չափողականություն և հորինը սպասում է ողջ տեզերքը, սպասում է։ Հիմա ոնց անենք, եթե դուք գնում եք այստեղից ու այդպես ձեր անկողնուց առաջ, որ պետք է պարկեք, մտածում եք, ինչ կլիներ, այս ամենը ճիշտ լինի, ինչ կլինի, որ բացի ինձ շատերը հասկանային, ձեր մտքերը տարածվում է, ձեր աղոթքի ուժով մտածածը տարածվում է ամբողջ այն տարածության վրա, որտեղ դուք ապրում եք, ասենք ձեր քաղաքը կլինի, դա կարող է լինի ձեր գյուղը, ձեր
Շրջապատը կամ մոլ, եթե ավելի խոր է, ապա մոլորակը, եթե ավելի խոր է, ապա մեր մոլորակները, եթե էլ ավելի խոր է բարձրագույն ոլորտի, ապա մեր գալակտիկան եւ այլ։ Ուղղակի ես խնգարել այդպես համարձակ լինել դեր աղոթքի ուժի մեջ։ Այ եւ այսպես մենք սպասում ենք այդ որական ժամանակները կրճատվում է, այսօր օրը անցնում է 18-ի ժամում, մի քանի տարի, գուցե 2-3 տարի հետո, դա ես չեմ ասում, արդեն որոշված է լինելու 11 ժամ հետո կհասկանանք, ես երբ լուսացավ, ես երբ մտնեց, ես շատերը այստեղ մարդիկ կան հասկանում են, օրը արագ է անցնում, ակտիվատ, ահռելի մեծ ակտիվացում է գնում, ողջ տեզերքով շատ չեն կենտրոնում է, և ահա, որպեսի մարդկությունը ավելի դյուրին հասկանա, որ այդ 20% ոնց լինի, մի քանի տոկոս էլ ավելանային թերահավատի սատ, ոնց որ ասենք, որոնք ունեն ներուժ ունեն, պոտենցիալ հնարություն ունեն, որ մտնելու 4-րդ, ապա ստեղծված է մագնիսական, Քրիստոս գիտակության մագնիսական ցանց, կոչվում է ռեշոտկա Քրիստո սազնանիե, այդ ռեշոտկա Քրիստո սազնանիե, պատկերացնենք մեր հեռախոսները, որ մենք խոսում ենք իրար հետ, ստեղից Ամերիկա, չէ՞ որ դուք հասկանում եք, որ այդ արբանյակների միջով է այդ հաղորդումը գնում, արբանյակից մենք ընդանում ենք, մեր բարեկամի հետ խոսում ենք, այսինքն այդ մի ամբողջ ցանց է հեռախոսային ստեղծված, իսկ այդ ցանցը ստեղծված է, որպեսզի ինչպես ռեշոտկա համարենք այդ մեղվի այդ մոմաթերթը, համարենք ցանցը, որտեղ մեղուն դնում է, հիմա ասկզբից ծրագրել էին, դեր ինֆորմացիա չկա, ծրագրել էին, որ ստեղծեն այդ ցանցը երկիր մոլորակի վրա, և շատերը չգիտեն, ես ձեզ հայտարարում եմ, պարզվում է, որ ոչ միայն երկիր մոլորակի վրա է, այլ յուրաքանչյուրից ներսում, այլ մեր մատրիցը, ոնց վրա, ասեն իմ մատրիցան իմ ցույց են տվել, ուրեմն պարզվում է, որ այդ ցանցը նաև ներսում, յուրաքանչյուրի ներսում դրված է, հետևաբար եթե դուք մտադրություն ունեք մի փոքր հասկանալու, անմիջապես դուք կօգտվեք այդ ցանցից, ինչու կօգտվեք, որովհետև այդ ցանցը դատարկ էր հիմա տեզերքից մեր գալակտիկայից, հեղեղի նման լցնում են այդ ցանցը ինֆորմացիայով, աստվածային սահմանադրական օրենքները մտցնում են այնտեղ, ճիշտ այնպես, որ մեկ սեզոնի ժամանակ ձեր փետակի մեղուն մեղրը լցրեց այդ մեղրա խորոշների մեջ, հիմա այսօր այդ երևույթը տեղի ունենում, գնում է, շատ ինտենսիվ է գնում, արագացված է գնում, և ինչ կլիներ, որ եթե ձեզնից յուրաքանչյուրը մեկը հասկանա աղոտ քանի, թող իմանա, որ առնվազը իր պատճառով 100 մարդու արթնացնելու է, իր աղոթքի պատճառով, պետք չի, որ դուք լինեք մի խումբ հավաքված, նստեք այդտեղ իրար հետ աղոտ քանեք, ամեկը ձեր անկյունում, ձեր տանը, ձեր քնից առաջ մտածում եք այդ մասին, երբ որ դուք մտածում եք հոգևոր պլանի վրա, աղոթքի ձևով մտադիր եք ոչ միայն ձեզ օգնել, այլ շատերին առանց թևից բռնելու, առանց հիմար նրա այդ խորհուրդներ տալու և այլը, ապա իմացեք, որ ձեր պատճառով կլինի, կտարածվի այդ աղոթքի ուժը, որովհետև Աստված գիտեք ինչ է, Աստված զրո է, եթե դու հոսանքը չմիացնես, լույսը սենյակում չի բարի, եթե դու ավտոյի ձեր չտաս, ավտոն կանգնաստեղը կմնա, հետևաբար Աստված զրո է, ես մեկ եմ, դուք ձեզնից յուրաքանչյուրը մեկ է, եթե մեկը միացնենք զրոյին, դառնում է 10-ը, և ես քայլում եմ թացողի վրա ու մտածում եմ, ես և հայրը մեկ ենք, ես մեկն եմ, հայրը այդ ամբողջը, զրոն ամբողջ եմ համը, ես այդ ամբողջի մեջի մեկն եմ, ով էլ անի, դա կհասկանա, ինքը այդ ամբողջի մեջի մեկն է, ցանկացածը, ով մտածի այդ մասին, այո, այն էլ ինչպիսի մեկը, ինչ արժանավոր մեկը, որտեղ նա ուզում է լինի այդ ամբողջի մեկը և այլ։ Եվ այդպես փաստորեն մենք այս հրաշալի ապշելու չափ, հիանալու չափ ժամանակներում ենք հայտնվել, ինչով ենք արժանի եղել, ոչ միայն այսօր այստեղ ենք հավաքվել, այլ հավաքվել ենք, հայտնվել ենք այս մոլորակի վրա այս ժամանակներում, չէ՞ որ մենք հարյուրավոր կյանքեր եկել, գնացել ենք, բայց այսօր
Աստված ինչու է մեզ սիրել, ընտրել է, որ մենք հայտնվենք այստեղ, որպեսզի դառնանք այս հրաշալի անցումի հեղինակները, մեր միջով, առանց մեզ չի լինի, Աստված զրո է, մենք ինձ որ շտանք նա զրոյական վիճակում է։ Եվ ինչ են անում մեզ հետ, երբ որ մենք սնունդը կարգավորում ենք, մեր մտքերը կարգավորում են, հանգիստ քնած ենք, այդտեղ մեր ուսանողի Բավարան լավ գիտի, որ մեր մարմինը կառուցված է ածխածնի վրա, չէ՞, ուղղերով, ածխածնի վրա, ածխածնի վրա է, որ նստում է ազոտը, նրա մասով թթվածինը, ջրածինը, դրա վրա է, քանի ածխածինը մենք կառուցվածքի վրա ենք ածխածինը, երբ որ աստեղծել են այդպես, որ մարդը այնքան էլ երկար առողջ չապրի, ասինքը հիվանդանա տանջ գտարաբի, որպեսի փորձ ձրբերի ածխածնային հիմքի վրա։ Հիմա, քանի որ այսպեսի ծրագիր է եղել, երկիր մոլորակը որոշվել է փոխել ածխածինը կրեմնումի վրա, կրեմնում սիլիցումն է, կրեմնում։ Այդ կրեմնումը փոխարինում է ածխածնին, որով մենք հնարավորություն ենք ստանում անցում կատարել դեպի 5-րդ չափողականություն։ Կրեմնումը դա հավերժության մի հետարքիր տարր է քիմիական այդ ջելիցում, կրեմնում։ Հիմա երբ որ դուք խաղաղ եք, հավատք ունեք, ես ձեր պապիկն եմ, դուք իմ թոռներն եք, պապիկը սուտ-սուտ հեքիաթներ է պատմում, դուք էլ երեխայի պես հավատում եք, Երանի ձեզ։ Եթե դուք հավատում եք, պապիկ ասած ընդամենը հեքիաթ է, պատկերացրեք պապիկի ասած հեքիաթը կիրականանա ձեզ համար, հավատքը զորավոր բան է, Աստված մի արասե, քեզ ասում եմ, փիլիսոփան ասի, ես չեմ, Գերգեգորը, ասում եմ Աստված կա թե չկա, ասում եմ ես ասում եմ կա, փակագծում ասում եմ ես ասում եմ կա, բայց եթե դուք ասում եք, որ Աստված կա, բայց իրականում նա չլինի, դուք ոչինչ չեք կորցնում, բայց եթե դուք ասեք Աստված չկա և նա լինի, դուք ամեն ինչ կկորցնեք, հարկավոր է ըմբռնել սա, հետևաբար հիմա միանգամից օրգանիզմը սարքել կրեմնուային անհնար է, որովհետև օրգանիզմը ռեակցիա կտա, ոնց որ ալերգիա, ոնց որ նոր բան ես մտցնում, դրա համար շատ դժվարությամբ, շատ դանդաղորեն, տոկոս առ տոկոս, կախված է նաև ձեր մարմնի մաքրության աշխանից, ինչ չափով եք կարողացել մտքերը և մարմինը մաքրել, այնտեղ կարագանա, հետո խաղաղ քնում եք, հանգիստ խաղաղ, գիտեք, որ դուք քնած եք, քնած ժամանակ դուք չես խանգարում ձեզ, դուք անջատված եք ձեր մտային կառույցը, իսկ հոգին երբեք չի քնում և աշխատում են տեզրական և մագնիսականությունը և Հայր Աստվածը և Աստվածները, այսինք Աստվածները մի մեծ աշխարհ է, դա տեզրական, որտեղ կտնվում են տարբեր դիապազոնների վրա, մենք ասացի ես քիչ առաջ, որ մենք գտնվում ենք 3-րդ-4-րդ դիապազոնում, հա, մեր նման քաղաքակրթական զարգացման ուրիշ մոլորակի վրա կար քաղաքակրթություն, կոչվում են արկտորիանցի, արկտորիանցիները ճիշտ մեր նման եղել են այս տիպի ժողովուրդ, երկար աշխատել են իրանց վրա, աշխատել զարգացել են, զարգացրել են, այսօր նրանք գտնվում է 9D-ի վրա, և նրանք տալիս են բազմաթիվ անդամ կոնտակտ հաղորդումներ են տալի, եթե հասկանում ես, շատ հաճելի է, սիրտը լցվում է, երբ որ նրանք խոսում են, ինչպիսի սիրով, ասում եմ, մենք չենք կարող ձեզ հետ հաղորդակցվենք, որովհետև 3-ում 4-ում անհնար է ձեզ հետ հաղորդակցվել, շուտով դուք հենց որ մտաք 5-ը, մենք արդեն ի վիճակ ենք ձեզ հետ դեմ առ դեմ հաղորդակցվել, ու ինչպես որ պետք է աշխատենք միասին, կհաղորդակցվենք, և էլ ինչ կա, սնունդը, սնունդ, նորից սնունդ,
Սառույցը դարձնել, սառույց, ջուրը սառույց դարձնել, հետո օգտագործել, գրալի ճաշ չուտել, երթանական սպիտակուցները հանել, ամենաայլանդակը դա ձվի սպիտակուցն է, ամենաայլանդակը դա մաննայա կարշակոչ է, մանրաձավարն է, և հասկանաք, որ ձվի հետ կապված նաև իմանալ ձվի սպիտակուցի հետ կապված։ Եկ ուրեմն հարցը հետևյալն է, որ ինչ սպիտակուցը ինչպես է։ Ինչպես, ինչով է վնասում օրգանիզմին։ Ահա, սպիտակուցը ինչով է վնասում, շատ լավ։ Ասում եմ, որովհետև ձայնալարերի համար, որ ձայնը կտրվում է, ձու են նշանակում։ Ահա։ Ինչ ասես կա, ամեն ինչ էլ նշանակում են, ամեն ինչ էլ ասում են, դե մարդ արի մի բան ասեմ, որ չիմանան, ես էլ բան հասկացողը մեկն եմ, ինչ ասես կա, լիսկագիտությունը ինձ համար մի աղբար կղա, ինչ անեմ, այդպես է, ես գերազանց սովորել ավարտել եմ, հետո լիսկագիտություն կոչված եմ ոտքերի տակ այսօր, ինչ անեմ, այդպես է, ես ոչ մեկի չեմ մեղադրել, ոչ ինձ մեղավոր չի, դոկտրին այլանդակված, և այսօր մոտ ապագայում, շատ մոտ, առաջ երկու-երեք տարվան, այն վերանալու է աշխարհի երեսին, բժշկագիտությունը այդպիսին այլևս չի լինելու, որովհետև գալիս է Քրիստոս գիտակցության այդ օրենքներ, որ գալիս է, դու հասկանում ես, եկեղեցին անհետանում է, որովհետև դու ինքդ քո տաճարն ես, քո եկեղեցի, քո մեջ, քո խոսքը, էլ ուր ես գնալու եկեղեցի պատերի տակ մղկտալով, հետո սխալ-սխալ աղոթքներ անել, այդպիսի բան չի լինելու։ Եվ ասեմ մարդու ասենք այդ մարմնական, բայց քանի որ սպիտակուցներ վերաբերելն ես ձեզ ասեմ, ցանկացած սպիտակուց, ցանկացած ուզում է եփած լինի, ուզում է եփած չլինի, ամբողջությամբ 100%-ով նեխում է աղիքներում, դարմանալի բան է, բայց քանի որ մարդկությունը սկսել է սխալ և ջերմամշակված սնունդ օգտագործել, այն ժամանակ գիտնականները ստուգել են, չիմանալով էլի մեխանիզմը, ստուգել են, որ 22, դուք գիտեք երևի ծանոթեք, սպիտակուցներ, դա ամինաթթուններ է, 22 ամինաթթու է մեր օրգանիզմում պետքը, ամինաթթուններ շատ կան, օրինակ հրաբխովը ժայթքում է, 50 տեսակ միայն 50 ամինաթթու այն է ժայթքում, բայց 22 ամինաթթուներ ստուգել են գիտնականները, պարզվել է, որ ամինաթթուններից 8-ը չի սինտեզվում օրգանիզմում, ու ասել են, ուրեմն գտանք, այդ 8-ը, որ չի սինտեզվում, մսի մեջ կա, ձկի մեջ կա, ձվի մեջ կա, ուրեմն պետք է առաջադրենք, որ մարդը մի սուտի, առանց մսին չի լինի, պետք է ձուկ ուտի և այլ, և ահա այդ տեղ ունեցել, թույլատրել են, և այդ կերած մի սաթ է ձուգան, բոլոր դեպքերում նրանցից չի առաջանում այդ ութը ամինաթթունները, օրգանիզմը միևնույն է, շնչում ենք, ապրում ենք, այդպես աշխատում ենք, մեկ առաջանում է սպիտակուցից, եթե ես օրինակ կոնկրետ ինձ համար, ես 45 տարի ես փորձեր եմ դրել նրանից առաջ, ավելի քան, և հասել եմ ինքս իմ վրա փորձեր եմ դրել, ասենք մսի հետ կապված ուրիշ բաներ եմ արել, շատ այդ բոված և չբոված գետնանուշի հետ հայտարարություն, որ բոված ուտում են շարքից դուրս են գալի, այդ բոլորը ես արել տեսել եմ, հետո մտքովս անցել եմ 15 տարի հետո, ասել եմ տանեմ իմ անալիզները, իմ սկոչմա ռուսեն օբշի բելոկ կրավի, ասենք սպիտակուցների ընդհանուր քանակը իմ արյան մեջ, կարծեք աստված ինձ բաները ինձ լավ օգնում է, մեկ-մեկ զարմանալի, ես գնում եմ իմ անալիզը վերցնեմ, այդ կաբինետը մտնում եմ, թերապևտ բժշկուհի նստած է, բարևում եմ, ասում եմ իմ անալիզը ուզում եմ վերցնեմ, ասում եմ լավ, ասում եմ այստեղ մի 500 անալիզ կա, ֆիզիկայի ինստիտուտի աշխատողների անալիզներ է, 500 անալիզ կա, կլինի, որ խնդրեմ տանեք նրանց պոլիկլինիկայում հասնեք, հանձնեք այս բժշկուհին, ասում եմ սիրով դուր տանեմ, բայց որ տալիս է ձեռքս, իմն էլ եմ վերցրել,
Ես մի հատ դատարկ կաբինետ եմ գտնում այնտեղ, նստում եմ այդ 500 անազդե, բացում եմ դեմս։ Մի ժամի ժամուկես տևում է, նայում եմ ու ես շատ զարմանում եմ, իմ անալիզները կատարյալ են, իմ սպիտակուցները ամենաբարձր թվի վրա է, դե հավաքում եմ, տանում եմ, տալիս են։ Արդեն նրանից հետո որևէ կասկած չունեմ, որ Տակիրա որն է սխալ, որը ճիշտ է, ինքս արել եմ, դրա միջով անցել եմ։ Դուք երևի հասկացաք, որ սպիտակուցները պաստորեն և ցանկացածում են, նեխում են, երբ որ սխալ են ուտում, և այնտեղ 38-4 դերմության տակ նա ուզում ես փլավ կեր, էլի նեխելու է, ուզում ես, հա, մածոնը մի հրեշավոր շատ հաճելի ուտելիք է, բայց շատ անպետք։ Ասում է, իսկ նորմալ է ձվի դեղնուցը հարատ ուտելը։ Հա, հիմալայների Տիբեթում կան իմաստուն մարդիկ, նրանք շաբաթական մեկ ձվի դեղնուցին օգտագործում։ Ես այդ չեմ օգտագործում, ես օգտագործում եմ տարեկան մի անգամ զատիկին մի ձվի դեղնուց, ասինքն սիրող ական, ինձ առաջարկում են, բերում են, միատեր ես եմ ուտում, չի խանգարի։ Բայց եթե օգտագործելու եք կամ երեխային եք տալու, գոնա եթե ձվածեղը գործում են, գոնա ձվի դեղնուցով ձվածեղը նա սննդային մասն է, նա կենդանական չի, նա այդ ճուտի սննդային մասն է, նա ճարպային նյութ է, ու վիճակում էլ կարելի, եթե ես հաշանեմ, մեզ բան չի, եթե դուք որոշել եք բացյալ տակ եփած ոչինչ չուտել, այդ դեպքում բնական է, որ չեք ուտի, ոչ իմ անեն չեք ուտի, բայց եթե ուտում եք որևէ ջերմամշակված բան, գոնե ուտում եք մեկ անգամ ուրական, այն էլ հումից հետո, հիշեք, հումից հետո, սկզբից հումով հետո եփած, այդ ուրիշ հարց չի, այդ ուրիշ հարց չեն, այսօրվա հարց է, ձուկը նույնպես կենդանական սպիտակուց է, ձուկը կենդանական սպիտակուց է, անհամեմատ հանդուրժելի է, քան թե մսեղն, հարկավոր է հասկանալ և հասկանալ ամենավատը մսային սպիտակուցը, ծահավի միսնա և ձվի սպիտակուցը, նրանից հետո գալիս է ոչխարի միսը, նրանից հետո գալիս է կովի միսը, նրանից հետո գալիս է ավելի հանդուրժական խոզի անճարպ միսը, որը դիետիկ միս է համարվում, դրանից հետո նոր գալիս է ձկնեղենը, խաշը ամենաառաջը, խաշը յուրացվում է մեր օրգանիզմի կողմից 24 ժամվա ընթացքում, ձուն և հավի միսը 8 ժամվա ընթացքում, ոչխարի ձուն և ոչխարի միսը 8 ժամվա ընթացքում, իսկ տավարի միսը 6 ժամվա ընթացքում, խոզի միսը 5 ժամվա ընթացքում, ձուկը 2 ժամվա ընթացքում, արդեն դուք հասկացում եք, թե օրգանիզմին ինչքան թեթե բեր եք դնում, 2 ժամում նա յուրացվում և այլը, եթե օգտագործել եք ձուկը, օգտագործում են առանց հացի, երեկոյան սալատներով, կաղամբով, չգիտեմ ինչով, երեկոյան կողմ, որտև սպիտակուցները պետք է գնա երեկոյան, որպես սննդակարգ, իսկ առավոտը սարսաճյուրով 8 հատիկ բիբար կուլ տալ, քացաք քսել մի ճաշկի տալ խնձորի, տնական լինի ավելի լավ է, 10-12-ի արանքում միրգ օգտագործել, մի ամիսվա ընթացքում մրգին սովորեցնել օրգանիզմը, որ այդպես դուք գնաք աշխատանքի, հետո կեսօրից հետո դուք գնաք սալատի աղցանի տեսակ կլնի և կլնի որևէ պինդ կերակուր, որը վերանում դառնա ջրալի թուքի միջոցով, շատ կարևորագույն բան է, ջրալի ճաշը, ես իմ հմեկով և քանի անգամ խոսել եմ 90-ական թվականներին, ասել եմ ջրալի ճաշը չի կարի շներին անգամ տալ, այդպես ես կոշտ շատ բաներ եմ կապել, ասում եմ, որ դեպքում վտանգ չկա, որ մարդու մոտ ճիճվագրություն կա, միրով է շատ կարևոր հարց է տվել, ոնց մշակենք սնունդը, որ այդ թրթուրները, ձվերը բան վերանան, ո շատ կարևոր հարց է, շատ լավ հարց է, ապրեք, լավ հարց է, շատ հիշեք, սա հիշեք, կարևորագույն հարցերից մեկն է, եթե դուք ճիշտ եք ասում, բանաձևը ճիշտ եք ասում, հլա չմ անդրամասնենք, այդ ճիշտը որն է,
Organismul վարակելի չէ. Դուք կարող եք որջից զվերկուլ տալ, դուք կարող եք կորոնավիրուսով հիվանդանալ, թե դիզենտերիայով հիվանդանալ, թե չգիտեմ տիֆով, թե ժանտախտով. Օրգանիզմը վարակելի չէ, ճիշտ ապրելակերպ, նուսանդակարգի հետ կապված. Բայց երբ որ դուք սխալ եք ուտում, նրանք ինչի համար են ձեզ մոտ աշխատում, որպես ձեր սխալ կերած են կուտակված ձեր մարմնի աղբը դուրս հանեն, նրանք սանիտարներ դեր են կատարում. Եթե դուք որդեր ունեք եւ դուք ճիշտ եք ուտում 3 ամիս հետո նրանք անհետանում են ցանկացած վարակ. Շատ կարևոր բանա որ դա հասկանաք եւ նույնիսկ մարդու հավատալ չի գալի, կամ ասենք ընդունենք, թե դուք ձերքերը չեք լվանում, ամեն ինչը կպելա ձեր ձերքերը, հետո երեխի բաները ընկելա գետին, փոշոտվելա, վերսը կերելա. Բայց ճիշտ է գեր, ասենք թութ ընկելա, փոշոտվելա, վերսը կերելա, ոչինչ չի պատահի, բացարձակ մեզ ոչինչ չի պատահի. Կեղտոտ ձերքերը, եթե ճիշտ եք սնվում, ավելի օգտակար է, քան թե լվացած ձերքերը. Բայց ես ձերքերս լվանում եմ, ասենք առանձնությունները, որպեսզի ջրի միջոցով լիցքավորվում ենք, ասենք ձերքերը գետի տակով կանալիզացիա գալիս է, ես լիցքավորվում եմ, կլորնեն էներգիա եմ ստանում. Ամը լվացվում, ու կարամ չլվացվում, ուտեմ, ոչինչ չի պատահի. Ասենք այսօր տեսնենք, որ այդ ես խոսում եմ այնպեսի թեմա, որը վերաբերվում է ոսկե դարին. Ես ապրում եմ այնտեղ, ես հինգում եմ, 6-7-ում ես հաղորդակցվում եմ, հետևաբար ես եկել եմ ասեմ, ես սովորական մարդ եմ, ես եթե հասել եմ, ձգտել եմ, երազել եմ, իսկ ով, ինչով եք դուք պակաս, չէ որ դուք եկել եք ստեղ, ինչնա ձեր մոտ պակասում, մանավանդ կնոջ այս հրաշքը, այդ կինը, աստվածային կինը, որը 85% է նա ներքին էներգիան, 15% տղամարդն է, եւ ինձ կներեք, մի բան հիշեցի, պետք է ձեզ պատմեմ, ներողություն եմ խնդրում նախապես. Ես Հնդկաստանում եղելա Ռամակրիշնա աստված, շատերը երևի կիմանան, Ռամակրիշնան մահացել է 1885 թվականին, ես նրա մասին, Ռոմենա Ռոլանը նրա մասին գրել էր, կարդացել եմ, եւ իր աշակերտներ գրել, Պրավազվեստիա Ռամակրիշնի, եւ ես խոնարհվում եմ այդ հրաշք աստվածայինի առաջ, որովհետեւ նա ինձ անես մի հատ տրամպլին ապահովեց, անես մի հատ հնարավորություն տվեց, որի միջոցով ես կարողացա ճանաչել Քրիստոսին. Դա կարևորագույն բան եմ ասեմ, Քրիստոսը այդքան էլ հասարակ մեկը չի, այդքան հեշտ չի ճանաչել, դառնում են Քրիստոս պաշտոց գույր, կիսատպրատ սխալ հավատացողներ են լինում, հետևաբար, մի խոսքով, ինքը ուներ 25 աշակերտ, աշրամ ուներ, այս են մի տարածքում, տարածքով խամիչներից սարկած մի հատ փոքրիկ վրան ունեին և այլն. Մի անգամ հարց է տալիս, Կալկաթայում է դեպքը, Ռամակրիշնան ապրել է Կալկաթայում, ասում է հետարքիրա, ես չեմ հասկանում, ով է մարմնավաճառ կինը, հասկանում եք, ով է մարմնավաճառ, ես այդպիսի կնոջ չեմ հանդիպել. Աշակերտները ասում են, այդ Կալկաթայում զբոսայգի կա, այնտեղ մի ծառ կա, այդ ծառի տակ ով կանգնես, նա մարմնավաճառ է, ասում է կարող եք ինձ տանել այնտեղ. Ռամակրիշնան այն հրաշքն է, որ նա կարող էր իր հոգին դուրս գա, մարմինը ոնց որ մեռած ընդեղ, աշակերտները տանում են մի 20 մետրի վրա, նստանի վրա, ինքը դուրս է գալի, մտնում այդ մարմնավաճառի մեջ է մտնում, եւ նա շատ ավելի նրանից շատ ինֆորմացիա կստանա, քան այդ մարմնավաճառը ինքը իրանից, որտեղ նա այն մակարդակը այն չի, և տանում են աշակերտները, իրա հսկում են իր մարմինը, ինքը դուրս է գալի, մի չգիտեմ, ինձ գրած չի, թե քանի րոպե, ու բերում են աշրամ, իրանց տեղը, զարմացած հայտարարում աշակերտներին, հավաքվում, զարմանալի բան էր, ասում է, պետքին աստվածային էր, գլուխ չի անում, մի քիչ շփոթվում է, ոնց թե մարմնավաճառը աստվածային էր, լավ, լայնս նորից տարեք, այդ նորից տանում են, այդ մարմնավաճառ խոյ նույնը չի լինում, մենակ ուրիշ նայք է կանգնել ընդեղ, նորից կրկնում է, նորից գալիս է ապշած, ասում է, բա ինչ հետարքիր է, էտել էր աստվածային,
Iasma, la noris tare. Când i-am cam berul meu, fie în dia tv graci, cu ambos așharul meu, hai tarareț. Da, marti. Pa, panic de canans. Da, ca asta taine. Ies vor. E proțagane, da, se recuzit heta. Ies. Încă zarmațați, mi-nerchi ne zgați, mă, bolor acșicnere, canan, bolor ne sercal meces, ne zgailbați, că ne șarzul zeve, ce? Zgați muncher. În tamen zgați muncher, et voci intim imastov, ai et pisi. Cu drama, da, da, ani bolor acșicnere, că nu ți-o ne zamanac. Hava cum e mi Așa că ne zmei kitun, etnere parapome, ori bolore, barse genata ca nastana. Daniel Mertune e berun. Mi e sor vor ieși mai în imta pavotuna, așa că ne-i necatna. Mi e sor ies, tira harvatem. Aș fari bolore ca nansu, așa că ne-i vrea. Pati im sere paimanakan. Și im sere paimanakan, im torana, im canoce, im mora, im asing tazgan. Mi e sere paimanakan, im varans paimanis, siro hazgat sa putune. Astfel, paimanakan serciuni. Astăzi sere, bezustom n-ai iubă, aranz paimani sere. Hascați-i bolori meșca, bolori meș pe chelini. Paimana ca e aranz paimani sere. Eu te duc, sirumec de ramusnun, sireg ier cu zevov. Sireg n-a, e paimana ca e aranz paimani sirov. Cam hakarat. Sat care vor agui în banere în stran. E sol meng, ai hosumeng, uite, e samuzvat în Dezni tine sunt ine tocosă, instăvuma, na cămătni, ait capogan tan mei, ingeror capogan tun, e așfărăc, este în cam asilem, haiastana, e dar na, e gragandi, porta, e întrună, sunori, ai mihum, martcanți, Ողոտքի զորության շնորհիվ կդառնա հավատացել Ես ընդեղ մի օրինակ եմ բերել, ես կրկնելու եմ այդ օրինակը Շատ կարևոր օրինակը Ամերիկայից Նյու Յորքից նյութեր եկավ, որ նա գեր զգայուն մի հատ ապարատ են ստեղծել, որը գրանցում է մարդու մտքի էներգիան Բացականը բացական նշան է դրվում, դրական է դրական նշանի տակի է լինում, նայած ինչ է խոսում։ Եվ դե գիտնական էր մի քանի հոգի, գտնում են մի հատ զազրախոս, ոչինչ լավ բան չտեսնող, ագրեսիվ մի տեսակի։ Ասում են նրա, իշնում են նրա մակարդակ, ոնց որ ասում են ընթացքի մեջ են գցում, ռուսերն ասում են խոդի են տալիս, հա, և սկսում են խոսել։ Էլ ինչ լուտանք, ինչ հայհոյանք, ինչ ատելություն, El, Bush, El, Johnson, El, Pashinyan, El, Aliyev, Sakhar numai era, Ashkari, văd mi la banci de snom, bolori, haiua cantonul, costum, atins, amenin, slab, era chefin. Haciu, vete, era cohtin, neri, man mai era te zagnel nen. El și-a mis tot la naparumen. La naparumen e batsumen, ai aparata. Ոչ ձեր մտքով կանցնել, ոչ էլ իմ մտքով կանցնել, ոչ էլ իրանց մտքով կանցնել, որ այդ բացական էներգիայի ուժը մեկ մարդու այդ աստահետած հավասար է ատոմային ռումբի մեկ պայթյունի։ Եվ իրանք ցնցվում են, զարմանում են, թե ինչպես է աշխարհը լիքը այս ագրեսորներից 80% էլ բամբասող, էլ նեղացող, էլ մեղադրողը, Բա ինչու երկիրը չի կորսանվում։ Եվ բնականաբար նրանց մոտ հարց է ծագվում։ Այդ դեպքում մանգան գտնենք մի իմաստուն, մի բարի լավ մարդու։ Եվ գտնում են, հարց են տալիս, ասում են դուք ինչ եք անում։ Ասում են ես մի բլուր կա, այդ բլուրի վրա անտար էլ կա, ես անտարի ստորոտում, ես փոքրիկ վրանում, ընդեղ ապրում եմ շատ, բայց ինչով եք զբաղվում։ Ասում է ես ամեն գիշեր, որ քնած է մարդկությունը, ասում է նկատուներ հավանաբար Ամերիկա ամբողջ աշխարհը,
Ես ժամը 2-ից 3 որ խորը քնի մեջ են, ես գիտեմ, որ մարդը հոգին չի քնում, դուխը չի քնում, ես ասած, հոգի են, այլ քնում են ուղեղները, ես դրա համար ես բարձանում եմ այդ բլուրի գագաթ, ու իմ սերը աղոտքները ուղարկում եմ, որպեսզի արևոտը որ վեր կենան, որ որոշել են պատերազմանեն, հանկարծ տեսեն, հասկանան, որ պետք չի պատերազմել եւ այլ։ Ես ասում եմ այդ աղոթքները անում եմ այդպես դրա համար, դա իմ գործն է։ Ասում եմ այդ դեպքում այստեղ ապարատ կա, իրան բացատրում են ապարատի մասին, կարող եք նստել կողքին եւ նույն բանը անել, ասում եմ այո, եթե դուք ինձ առաջարկում եք, ես այդ կանեմ, ու կես ժամ կատարում եմ այդ աղոթքը, չէ, մտքով արվում, ես ժամ հետո ապարատը բացում եմ։ Աշխարհում չկա մի որևէ մարդ, որ կարողանար կռահել դրական այդ մեկ մարդու էներգիայի ուժը, եղել է դե այն ասի ատոմային մեկ միավոր, առում չէ, մեկ նա միավոր, դա եղել է պլուս նշանով 300 միլիոն միավոր, եւ իհարկե դա ցնցող այրոք, ապշելու բանա, նոր հասկացել են, որ ինչու հին աշխարհի մարդիկ այդ հիմարները, այսպես իրանց կարծիքով, երկրագունդը նկարել են 3 փղի վրա։ Ես որ դպրոցական էի, մեր դասատուն ուսուցչուին ասում էր, այնքան տգետ են եղել առաջվա մարդիկ, որ կարծել են, թե երկրագունդը 3 փղի է պահում։ Ես այն ժամանակ մտածողության ողորմելի ցածր մակարդակ եմ, ատեիստական։ Հետո սանք հասկացան, այդ իմաստունի մարդ պատճառով հասկացան, որ եթե երկրագնդի վրա այդպիսի 3 իմաստուն լինի, այս երկրագունդը չի կործանի։ Իսկ ով է ասել, որ այդ փղերից մեկը դուք չլինեք, եկեք մենք այսպես մտածենք։ Մի հատ տալքիր ինձ բան ասեցին իմ աշակերտներից մեկը, ասեցին, ինձ որ հաղորդում են ստացել, որ այս տեզերքը փլվում է, բոլորը սարսափահար, ես կոմ բազում են, ես կոմ մեկում, մեկ էլ նայում են, ասում մի հատ, որ երկինքը փլվելու է, քանդվելու է, ցածր կորցանելու է երկիրը, ասում մեկ էլ տեսնում մի հատ ճիտիկ մեջքի վրա պարկել, ոտերը սենց տնգելա վերև, սենց բարձացրելա, ասում են, ինչու չես փախչում, քերը փլվում է, ասում ես պետք է ոտերով պահեմ։ Ես պետք է ոտերով պահեմ, որ չփլվի։ Եկ ճնջղուկ ենք, հա՞։ Հասկացաք ինչ եմ ասում։ Դրա համար ես այնքան մեծ բան եմ տեսնում, դեր ներքին պոտենցիալ, ներուժը, ահռելի մեծ է, այն էլ հայ կնոջ կերպարի մեջ, հայ տղամարդու, մի գենետիկորեն կարեկցող վիրասեր, բան, այսինչ չենք դարես, չենք փչանում այսպես, ոչինչ, 20%-ից ավել կլի, Հայաստանը կտեսնենք ինչպես կգավաճի, ես մի կոշտ բան եմ ասելու, թող Նիկոլինսների, ասելա, մինչև 2050 թիվը, մեր բնակչությունը լինի 5 միլիոն։ Եթե ես ճիշտ եմ հասկացել, ես փառք ու պատիվ կտամ Հայաստանին, որ այս փոխվելուց հետո, երբ մտնենք 500 չափողականություն, 500,000 լինի։ 500,000 լինի։ Այսինքն այդ 3 միլիոնից 500,000-ը լինի հնարավոր, որ անցնի այդ չափողականություն։ Հետևաբար աշխարհի փոխվել է, այսօր նրանք ֆինանսավորում են մսագործներին, ֆինանսավորում են շատ ուժեղ, չգիտեն նրանք, նրանք մեղավոր չեն, հանկարծ չմեղադրենք, նրանք դոկտրինան, որ բժշկին գնաց մեղադրես, էդ է գլուխը մտցրած, ամենավտանգավորը դա մանկաբույժներն են, որովհետև նրանք վախեցած են, նրանք շատ խորքային իմաստով ոչինչ չգիտեն, ջերմությունը բարձրացել է, սրսկում է, իջեցնում է, սուր դեպքը դառնում է քրոնիկական, ամբողջ կյանքում դիարեա բրոնխիտ բուժի,
Հիմա ասեն այնքան բաներ կա հաթարված, շատ բան կա։ Բայց հիմա մենք հասան մնացել է մի երկու քայլ, գիտեք, մի քայլը մի տարի հաշվենք, հա։ Մի երկու քայլ մնացել։ Փառավոր ժամանակ մենք այդ ընդունենք։ Օճարի վերաբերյալ։ Ես ընդեղ ասել եմ։ Չէ, բայց չէ, կարող եմ չեմ էլ ասել։ Մի խոսքով ես օճարի վերաբերյալ մի հետաքրքիր պատմություն կա։ Ակադեմիա գիտնականներ կան, որոնք ինձ շատ լավ օգտվում էին։ Նրանք ինձ որևէ բանով օգնել չէին կարող, բայց ես շատ բան իրանց օգնում էի։ Այդ թվում նրանց որոշ իմաստով գիտական աշխատանքներ մեջ կորտեքստում էի, ես ասում էի, զարմանում էին, ասում էի, բայց ոնց է, որտեղ գիտես, ասում էի, ես գիտեմ, որովհետև ես գիտնական չեմ։ Դեմ այդպես ուրեմն գնում էր ես խոսակցությունը, մեկ էլ արդեն ես դարդա իրանց համար շատ սիրելի, հարազատ հեղինակավոր մարդ, ասեցին, գլնի, որ մենք հավաքենք ժողովրդին, գաք ոչարի մասին խոսեք։ Իհարկե, բնականաբար ես ուրախ-ուրախ գնացի, տեսնում մոտ 350-ից գուցե ավել, ոչ պակաս, դահլիճը լիքն էր, առաջի շարքում ինձ ծանոթ 37-38 տարեկան երևի շատ հաճելի, լավ հագնված գեղեցիկ գիտնական կին էր նստած, ես ամբիոնից էի խոսում, բանով, դեմս բան չկար այդ։ Չունի եթե, ուղղակի խոսում էի, լավ լսվում էր, երբ որ օճարի մասին սկսեցի խոսել, այդ կինը ես հրաշալի կարդում էի, այսօր մի քիչ դժվար է իմ տեսողություն թուլացել, բայց այն ժամանակ ես չի եղել, որ մի անգամ ես աչքերին նայեմ և քաղցկեղներն ես չդիագնոզեմ, ես սխալված չեմ եղել ոչ մի անգամ, ասել եմ քաղցկեղը հիվանդ, թե որ օրգանը չգիտես։ Մի խոսքով, այդեղ ես որ խոսում էի, այդ կինը ինձ կրակում էր աչքերով, նախատում էր, ոնց զայրացել տաղած էր ինձ վրա նայում, մնացած հանգիստ լսում էին, ես էլ իմ մեջ մտածում էի, ինչ կա, ես այնպեսի բան եմ ասում, անսովոր, որ այդքան մարդիկ հանգիստ լսում են, թող մեկն էլ էսպես լինի, ինձ վրա չէր ասում, բայց նկատում էի հայացքը։ Ժամուկես խոսել եմ միայն օճարի մասին, և ասել եմ, ով հարց ունի, այդ կինը վեր կացավ, կատաղաց, գնաց, դուրը բացեց, անեն շրախկալով դուրը փագեց, թողեց գնաց։ Գնաց, ես կես ժամ էլ հարցերին եմ պատասխանել օճարի վերաբերյալ, անցավ, եկա, շատ հանգիստ եկա, շատ պետք է սա, մեկն էլ այդպես լինի, ինձ վրա չի ազդե, դա, անցավ 35 օր, այդ գիտնականը զանգեցին ինձ, մեկ ասեց, արի, ասեց, արի, դե ասեց, արի, ես էլ ասում եմ, կգնամ այսօր մի, գուցե մի բան էլ ես իրանցից մի լավ բան սովորեմ, ուրախ-ուրախ գնացի, հենց ինձ ոչ մի անգամ հենց ինձ ինչ էին կանչի։ Գնացի երեք հոգի իրանց կաբինետում սպասում էին, հենց գնացի ասին, արի գնանք, ինձ տարան այդ դահլիճ, տեսնեմ մի մասը ոտքի վրա է կանգնած, ասեք քսելու տեղ չկա, տարան առաջ շարքում մի հատ աթոռ ցույց տվեցին, ասին այդ աթոռը քեզ համար պահելենք, այդտեղ մսի, մստեցի, հենց նստեցի, անսպասելի այդ կինը բարձրացավ ամբյոն, հենց լարվեցի, այս ես կնգած երկարակն է կնգնելու, այնպեսի վատ բանը ներսով ես անցավ, բայց սկսեց հանգիստ խոսել, ասեց ավելի քան մեկ ամիս առաջ, Վիս Սարգսյան այստեղից խոսում էր օճարի վնասների մասին, ես էլ ասում եմ, նայում էի այդ մարդու վրա, արտաքինից լուրջ մարդու տպավություն է թողնում, եկել է մեզ հիմարի տեղա դրել, բա չի ամաչում, ինչպես կարելի է գալ այդպես մեզ ամբողջ աշխարհ ուրեմն, ամբողջ բժշկագիտությունը հիմար են, օճարի լավ են խոսում են, մի խոսքով ասում ես այն աշխարհից զայրացա, բայց մինչև այդ օրը, որ ես ձեզ ասում եմ, ես լողանում էի օճառով յուրաքանչյուր երեք օրը մեկ, ես այդպես էի լողանում, հետո որոշեցի գնամ, ստուգեմ իր ասածը, գամ ձեզ հավաքեմ և խայտառակեմ այդ մարդուն, հենց այդպես է խոսում եմ, ասում եմ ես լողացա
10 ore 1, ոչ թե 3 ore 1, այլ 10 ore 1, ասում եմ, ես ընդամենը 35 օր, ես 3 անգամ եմ լողացել առանց օճառի։ Դրա համար եմ ձեզ հավաքել, որ ձեր բոլորի ներկայությամբ գլուխ խոնարհեմ այդ մարդու առաջ։ Այս ինչ է տարքիրա, այս ինչու չենք հասկանում։ Այս ինչ զարմանալի բան է։ Ուրեմն դες դրանից հետո այնքան ես ուրախացա, որ այդ կինը շատ ավելի ներգործություն ունեցավ այդ ելույթով, շատ-շատ, քան թե ես իմ ասածով, փառք Աստծո գտնվեց։ Տարի ուսահակի մամայի մասին ասում։ Երան գյուղում էին ապրում, ասելու եմ երամարդող, երևի լսումա, մաման արդեն տարիքն առած էր, երևի 70-ի մոտ, նա երկար 7000 տարիքից սրտային պրոբլեմ ուներ, ես որ գնում էի գյուղ, մամային պետք է ճնշումը չափեի, հետո պետք է սիրտը լսեի, սիրտը լսելու համար ասում եմ, մամա մի հատ կոշկետ բարձրացրու, որ սիրտը լսեմ գրսկի տակ։ Մաման էլ լսում էր, տնշումը չափում էի, հետո բարձրացում էր կոշկը, մեկ էլ իր շորից ես ոչ հաճելի հոտ էի առնում, հետո գրսկերի տակը կարմրություն էի նկատում, դեպս զայն չէի հանում, դե երևի սովորական է ինձ այդպես թվում, հետագայում ես սկսեցի հասկանալ, թե ինչու այդ բոլորը, ինչու այդ հոտը գալիս։ Ես գրահեցի ու ես սկսեցի ճիշտ անել, ու եկա գյուղ, մաման շատ լսող էր, Հովհաննես Թումանյանի ախպեր երեխաներ էր իմ մայրը։ Եկասի մամա ասեցի, այդ օճառով չլողանակ, մամա շատ լսող տեսակ էր, օճառով չլողանակ, ասի քանի օրը մեկ եք լողանամ, հարց տվեցի, ասեց այնա հորդ հետ շաբաթը մեկ լողանում ենք օճառով, ասի դե հիմա լողանում եք, բայց օճառով մի լողացեք, ասեցի դե մամա հատուկ արձագանք էլ չտվեց, այն չհանեց, ու մի ասի լավել, ինձ շատ տավ հավատում էր, նույնիսկ ասում էր, որ քրոջն էր ասել, ասում է, որ ինձ թույն տակը խմի, այդպես ուրեմն երեկ ամիս հետո գնացի ու իմ սովորության համաձայն, ասում եմ մի հատ շորեկ բարձրացրու, մի հատ սիրտը լսեմ, ճնշումը չափեցի, կուրսկը բարձրացրեց, որ լսեմ, մեկ էլ այն մաքրությունը, այն մամայի մարմնի, այդ արոմատիկ, զարմանալի հաճելի հոտը, ինձ ցնցեց դա, ես այդպիսի որևի անգամ զգացում չեմ ունեցել, մեկ էլ մի անգամ մամա ասի, այն որ ասել էի օճառ չքսես, արել ես, այս ջանիդ մատաղ, ես ինչ չէ տարգիր բաներ, ասմա ես ինչ ճաններ ես դամաքրվեց, ասի բա քանի օրը մեկ եք լողանում, են ասեց ամյուս ներկու անգամ, ասինք են ժամանակ շաբաթը մեկ էր, ու ես իմ արածը տեսա այն ինչերի վրա եմ տեսել, ինչպեր է սա եղել, աստված ինձ օգնել ա, որ այսօր ուրիշներին ասեմ դա, մի խոսքով հիմա ինչն ա հետաքրքիր, դա մի մեծ պատմություն ա, օճառի պատմություն, ինչու այդպես, օճառը ունի հիմնային ռեակցիա, մեր մաշ, դու հիմնային ռեակցիա, զրո ռեակցիա, դու գիտեմ, իմացեք, որ զրո ռեակցիան ոչ թթու է, ոչ հիմքա, նա գրում է պայմանական 7, եւ լավրան գիտի, ասինքն 7-ը դա զրոյական վիճակն է, 7-ից բարձրը հիմնային է, 7-ից ցածրը թթվային է, եւ ինչ է պարզվում, մեր մաշկը թթվային է 3-8 թթվային,
Bolor ocarnere unen 7-2, 7-3, 7-4 himnayin reaktsia. Bolor bnutsyan bolor manrenere virusnere bolore achum bargavachum en miayn himnayin mishavayrum. Mer mashki vra ka khonavutyun tsagotiner snunt ka batsagayna miayn himnayne որպեսի միկրոբների համար լինի հնարավոր գեղեցիկ միջավայր։ Եվ մենք օճառը կսում ենք, նրանք էլ քեփ են անում այնտեղ։ Ոնց են անում, եթե մենք օճառով մաքուր լվանում ենք, մեր մարմինը օճառով ուշադրություն դարձրեք, սկզբից մաքրելուց, սկզբից որ չենք մաքրում, մենք հաշվում ենք 1 սանտիմետր քառակուսի վրա 7-ից 15 միլիոն միկրոբ մանրե։ Հետո որ լվացվում ենք լաբոճարով, հաշվում ենք, տես մենք 10-15 հատ, համարը դա ստերիլ պայմաններ են, 7-15 միլիոնը դառնում է 10-15, ուրեմն նորից հայտնագործություն, Էվրիկա, ուրեմն գտել ենք, օճարը շատ կարևոր է։ Եվ հետագայում ես վերջերս կային գիտնականներ, որոնք որոշեցին ասեն, երբ է դառնում այդ 10-15 միլիոնը օճարից հետո, եւ պարզվեց, որ այն դառնում է 6 ժամ հետո։ Հուրսագալի վեց ժամ հետո այդ կինը այդ միկրոբների կրողն է իր վրա։ Երբ որ դուք լողանում եք առանց օճառի դիլոպո ու կարող եք լողանալ արդեն ամիսը մեկ, երբեք չի լինի ձեր մաշկի վրա այդ 10-15 միլիոնը, շատ ավելի քիչ կլինի, եթե նույնիսկ ամիսը մեկ, քանդե օճարով։ Հարգավորը սա ըմբռնել, սա ես խոսել եմ դե ակադեմիան դա երկար եղա այդ պատմությունն ասեցի, որ այդեն շատ ոգևորվեցին բոլորը։ Ես ասում օրինակներին վերում, որ դուք հասկանաք, թե ինչու եմ այս բանը ասում, ինչու համար եմ ասում։ Հետո դուք իմացեք օճարը, կնոջ, ու հատկա ես կին եմ ասում, որովհետև մեզ մասամբ կանայք շատ են սիրում այդ օճարը, պեն են անում, որը չի կարելի, օճարը 30% էներգիան գողանում է մարդու։ Ես զարմացած եմ, այդ ինչ հետաքրքիր բան է, ասենք որ մենք հասկանանք, այսօր մենք խնդիր ունենք, պարտադրություն ունենք մենք հասկանալու, որպեսզի արժանի լինենք, մենք մտնենք այդ աստվածային տիրույթ 5-րդ չափողականություն մեր մարմիններով։ Ես հիմա ես կանցնեմ իմ մարմնով, թե չէ, ես դա չգիտեմ, երազում եմ, ինչ կլինի, Տեր Աստված օգնի, անցնի։ Հիմա գիտեմ, ստանացում եմ մարդիկ, որոնք անցել են, հայտնի մարդիկ են, անցել են իրեն մարմիններով, թողնենք դա առանձին խոսակցություն է, բայց ես համոզված եմ, որ ով որտեղ լավ անցալ է, ինչ եմ ասում, եւ իր զբաղվի իրենով, ապա նա անպայման կանցնի տանելով իր հավերժական գեղեցկությունը, մարմին գեղեցկությունը հետատանի եւ այլն։ Էլ հա, շամպունի վերաբերյալ ասեմ, ես ասացի, չէ՞ քիչ առաջ, որ մաշկը ունի 3-8, ես Ամերիկայում հետ ձեր հարց պատասխանեմ ասում, Ամերիկայում ուրեմն 2000 կիլոմետր իրարից հեռու 2 գործարան, 25,000 աշխատող ա եղել ամեն գործարանում, որոշել են գիտնականները փորձ դնել, այդ առաջի գործարանը երկրորդ գործարան, այդպես համարենք։ Առաջի գործարանը ուրեմն հավաքվել են գիտնականներ, այսպես կոչված հավաքել ամբողջ գործարանի, ռադիոյով են խոսել, գիտեմ էլ ինչով են խոսել, ասել են, որ դուք ասել են օճառը շատ օգտակար է, դուք պետք է լվանակ ուտելուց առաջ, ուտելուց հետո մարմինավորական 3-4 մեկ օճառով լողանաք, ամեն ինչ ասել են, ասենք օճառի քարոշչություն, որ անեք դա։ Իսկ այն մյուսը, որ 1000 կիլոմետր հեռու, հավաքվել են նույն բանը եւ սկսել ասել են, գիտնականները պարզել են, որ օճառը շատ վնասակար է, ասենք ոչ չեն պարզել, ուղղակի փորձ են դրել, որ դուք պետք է օճառ չօգտագործեք, ինչ որ կանեք, ջրով լողացեք, երկերը ջրով լողացեք, գլուխը մի լվացեք, օճառ մի օգտագործեք, բացարձակապես։ Ու կարողացել են, այնպես լավ պրոպագանդան արել են, քարոշչել են, հաջողվել է դա։ Հաջողվելուց հետո անցել է 1 տարի։ 1 տարվա ընթացքում բացարձակ հետազոտել են այդ գործարանները մտավորապես նմանատիպ, թե քանի բիլետ են անաշխատունակ դան թերթիկ է գալի,
քանի տրամա կա, քանի կարգապահական խախտում կա, քանի դետալների, քանի տոկոսնա անվորակ տրվում եւ այլը, քանի հետո հոգիա մահանում։ Պարզվել են, որ այնտեղ, որտեղ օճարը չեն օգտագործել, չէ, որտեղ օգտագործել են, 2.5 անգամ այդ բոլորը տեղի ունեցած եղել։ 2.5 անգամ եւ մահացության տիպը, եւ բյուլետիններ, եւ արտադրական տրավմա, ու ապշել մնաց, զարմացել են, հրավիրել են գերմանական գիտնականների, ամերիկայի գիտնականների հետ խմբով, ամեն ինչ արել են, որպեսզի կարողանան թթու օճար ստեղծել, եւ գտել են թթու օճարը, կոչվում է շամպուն պիատի-պիատ, պիատի-պիատ շամպունը, որը չեն կարողացել 3 ստանալ, 3 այս մաշկին չեն կարողացել ստանալ, չի ստացվել, 5-5 չեն կարողացել ստանալ։ Հետևաբար հիմա եթե ասեմ շամպունով, որնա ես շամպունը էլի չեմ օգտագործում, որտեղ 5-5-ը, բայց եթե ես անում եմ, ասեն գլուխս լվանում եմ, դե շամպունով եմ լվանում, քիչ ավել լվանում եմ շամպունով, լամիկել քացախով եմ շփում, ասենք ես դա անում եմ, հիմա ինչքան այսօր դիշերը կքնեմ կմեռնեմ, թե 100 տարի կապրեմ, ինձ համար ոչ մի նշանակություն չունի, ես իմ հավերժություն ամեն ակնթարթում գիտեմ, որ ես մարդ հավերժ է, դրա համար Քրիստոսն ասել է, ամեն օր ապրեք ձեր 24 ժամ, ինչ գեղեցիկ բան է ասել, ով կարող է հասկանալ, ամեն օր ուրախ, կենսուրախ ապրի, որ գիշերը պարկելու ես, գիշերը մեռնելու ես, ընդունիր այդ եւ հանգիստ պարկի քնի։ Հարկավոր է այս բոլորը, այսօր այնքան գեղեցիկ, այնքան իմաստուն բաներ կա դրա տակ, որ ամեն մի բառը մի աշխարհ է, բայց դաժան բան էլ է ասել, ես աշխարհ եկա իր ժամանակին, եւ բոլորին մեռած տեսա, ով որ բոլորին մեռած տեսա, այդ բոլորը միասին այդ մեկը չարժե, ես ճիշտ ասված, բայց ախր չէ որ ճիշտ ասված, հետո ասում եմ ես ապրում եմ, Աստված ապրում է մեկ օրենքով, իր սահմանադրական օրենքով, հրեշտակները ապրում են 3 օրենքով, ես ապրում եմ 12 օրենքով մարմնական կյանքում, իսկ մարդիկ ապրում են, պետք է ապրեին օրենքով, սովորական մարդկությունը պետք է ապրեր 24 օրենքով, բայց դուք ապրում եք 96 օրենքով, ասինքն եթե ծխում եք, դա մի օրենք է, եթե հայուհին եք, մի այլ օրենք է, եթե եւ այլը, ասինքն հետեւաբար ասենք այդ վիճակն է, շատ հարկավոր է, կարևորագույն կտորներ են այստեղ, որ հասկանաք դուք, թե ես որտեղ ենք հասել, բայց դա մեղադրելի չէ, որովհետեւ էքսպերիմենտ է եղել մեր վրա, Աստված իր զավակների վրա դրել է այս դաժան էքսպերիմենտը, ինչպես եւ մսային այդ պատմությունը, որ ես ձեզ ասեցի, հա, այդ մտքի չափողականության սարքի հետ կապված, որ ատոմային ռումբին համարժեք զուգահեռներ են տարել գիտնականներ, երբ որ չափել են բացասական ու դրական մտքերը, ես ձեր նախորդ զրույցից հետո այդ ընդեղ եք դուք, հա, ես փնտրում եմ ինֆորմացիա, գիտական հիմնավորումներ, որ կարողանամ գտնեմ, բայց չգիտեմ, կարող եք ուղղորդեք ինչ հետազոտությունա, ես էլ չգիտեմ, գիտեմ եկելան ութերը չեն, ես չեմ կարող ասեմ, որ որտեղ ես այդ արելա, մի երկի տակ չկա, չգիտեմ, բայց մի բան ասեմ էլի, չգիտեմ, այն որ դա այդպես է, չեմ կասկածում, ես չեմ հասկանում, չես հասկանում, դու չես հասկանում, ընդունը որ չեմ հասկանում, ես էլ եմ չեմ հասկանում, որտեղ ես էլ չեմ հասկանում, այդ ոնց կարող 300 միլոն էլի, չեմ հասկանում, բայց այն որ ես գիտեմ, որ դրա բան, գիտեմ այդ 3 թղի օրինակի պատմությունը գիտեմ, ոչ մի կասկած չունեմ, որ դա ճիշտ է, հետեւաբար կասկածամիտ մտածող տնտակ մի ապրի, ասա այդպես է, եթե այդպես չի, թող այդպես չի, ոչ քեզ ոչինչ չի պատահի, եկուզ երեխայի նման ասում ես, հեքիաթ եմ ասել, երեխայի նման հավատում ես, ու նա սխալ է, ոչինչ չես կորցնի, բայց ես ճիշտ եմ, դու հասկան, Փորձեմ նորից պատասխանել։ Հա, մտածի կհասկանա։ Հարց էլի։ Նարինե մածունի մասին ի՞նչ կարծիք ունեք, որ թթվայնությունը բարձրացնում է ու անտիօքսիդանտները օրգանիզմի վրա։ Ես մի քիչ ասեցի։ Նարինե, հա, դի ասել եմ դա։
Նարինեն նորից եմ ասում, այդ աղիքային օգտակար մանրերի միջոցով մերված մածուն է։ Այդպես է։ Հիմա այդ նարինի այդ մանրերիները, որը սնվում են այդ կաթով, բազմանում են, եթե դու միկրոսկոպի տակ նայեք այդ նարինին, այդ մանրերները կվազվզեն։ Այսինքն այդ ընդհանի մանրերներ են։ Բայց քանի որ նա արդեն սնվել է, կերածխմած է, նա ինչ կարիք կա, որ գնա այնտեղ աղիքներում ինչ-որ սնունդ տանք, նա էլ նրան մշակի, նա կարիք չունի սնվելու, նա սնված է արդեն։ Հետո այդ մանրերները մեր սնունդը վերամշակելու բացարձակ ընդունակ չեն։ Հիմա դու որ ասեն, այնքան կերես, կուշտ կերես, խմել ես, պարկել, ասում ես ծաշն եք ասել, ոնց ուտեմ, ես կուշտ եմ, հասկացակ դա։ Դրա համար այդ մասին ես հոդված եմ գրել, Ամերիկայում հրատարակվել է այդ մասին, մի քանի ամսագրում իմ հոդվածները հրատարակվել է, ինձ ուղարկել են այդ իմ տպա, իմ նկարով, ընդեղ նկարով, ուրեմն բանը ուղարկել են։ Ես մանրամասը գրել եմ ընդեղ, մի քիչ ավելի չերկացնենք, որ ժողովրդին չհոգնեցնենք, էլի։ Շատ լավ։ Մեկ էլ վերջին հարցը, այդ չափողականությունը, որ անցնում են, բարձանում են, էլի դիապազոնը, հա, երբ որ էվոլյուցիա ապրում, չէ՞, մարդը, արարածը, ու մարդը նաև հարմարվում է իր միջավայրին, ադապտացվում է, իսկ ինչ կարծիք ունեք այն մտքի վերաբերյալ, որ մարդ կարա նաև ադապտացվի գերարագ ադապտացիաների, միլիոնավոր տարիների ժառանգության գենետիկայի փոփոխության փոխարեն, արագ ադապտացվի ու իր մոտ մուտացիաներ տեղի ունենան բնական ճանապարհով։ Ասում են, նա արագ իր դերը փոխի, նկատի ունեք դա։ Հա, դիապազոնը փոխի, դերը փոխի, այլ ասենք օրինակ, եթե մի տեղ մարդը ադապտացված այսպիսի սնունդ ընդունի իր օրգանիզմի համար, կամ աշկի գույնը, կամ աշկերի գույնը միջավայրն է որոշում, որպեսզի ինքը անվտանգ լինի, արդյունավետ լինի իր միջավայրում, միջավայրը փոխելով ինքը կարողանա գերարագ ադապտացվի ուրիշ միջավայրի։ Դե ադապտացվում այնքան հասարակ, եթե օրինակով ասենք, ասենք մեկը գնում է Աֆրիկա, ցեղից, նա միանգամից չի կարող ադապտացվել, դաստանավար պետք է լինի, որ այդ ընդունի իր ադապտացիան, այդպեսի բան է, որ ասենք թե եթե ծովապ գրմեն մարդիկ, ծովապ նեղ մի հատ կուպալնիկով, ու ասենք առաջ անգամ է գնացել կամ Սևան, ու ինքը ոնց որ ընդունենք թե նա առաջ անգամ է Կուբալնիկով, Միտրուսիկովա, եւ այնտեղ նա կմնա ամբողջ օրը Սևան Յափին, շատ իրան հավարհատել, որտեղ շատ շոգ չի, քանի դեպ ես եղել է պատգարակի վրա կիսամեր բերել են այդ հատկապես աղջիկներին հիվանդանոց, որից մի մասը մահացել է, ինչու՞ համար, որովհետեւ ամեն ադապտացվելու համար, ասենք թե եթե գնումես ծովա, ուզում ես ստանաս այդ առաջի օրը, պետք է դու ստանաս 1-ից 2 րոպե, հաջորդ օրը 3-4 րոպե, եթե այդպես 15 օրում պետք է հասցնես 15 րոպե եւ ամեն օր 15 րոպե, որպեսզի այդ ադապտացիան, միանգամից ադապտացիա օրգանիզմը չի կարող, նա աստիճանաբար պետք է լինի։ Դե բարիտը հիվանդանում է կոկորտի քաղցկեղով, գալիս են Երևան, ինձ քիմիա ճարագայթում են տալի, վատանում է վիճակը, առաջարկում են տանել Մոսկվա, եթե տանում են Մոսկվա, ինչ վիրահատում են, էլի քիմիա ճարագայթ են տալի, վատանում է, արդեն հասնում է ծայրահեղ վիճակի ծայրահեղ, կնոջ առանձին կանչում են, ասում են, որպեսզի ուրիշ ձևով չտանեք, հասեք Հայաստան, տարեք, հասցրեք Հայաստան, մեկ երկու ամսվա կյանք ունի, հենց այդպես էլ ասում են, ու գալիս են Հայաստան, այդ հիմար աղջիկը, այդ իմ աղջիկան կերույն, ասում է ինքը ինձ ցենտրնես գիտեր, ասում է տանենք Աշխենի պապայի մոտ, իմ մոտ, վեր են կերում, չորսով գալիս են Երևան, 15 թաղամասում ես ապրում ընդեղ, եկան սենց, ես սենց նստած իմ դեմնա ինքը, են երեքը թիկունքում են, ես երեքին չեմ տեսնում, խոսում եմ այդ մարդու հետ, տեսնում ինչպեսի ապրելու բան ունի, ջի բան ունի, կրքոտ ուզում է ապրի, ու ես պարզ զայցված խոսում եմ, նայում եմ հայացքին, չին կալում,
Ոնց քան ջանք եմ դնում։ Տևում է 3 ժամից մի քիչ ավել։ Տեսնում եմ, որ արդեն այլևս հնարավոր չի շարունակել։ Ես էլ եմ հալից ընկել, ինքն էլ։ Ասում եմ գնացեք, մի շաբաթ հետո կգա։ Գնում են մի շաբաթ հետո, գալիս են 4-ով։ Էլի նույն դիրքավորումն է։ Անցնում է այս խոսակցությունը 3-ից մոտ 3-ից ժամ։ Չի ըմբռնում։ Հոգնում եմ ես։ Ասում եմ գնացեք մի շաբաթ հետո եկեք։ Գալիս են 3-րդ անգամ։ 3-րդ անգամ գալիս են, երբ որ ես խոսեցի, ևս 3 ժամից արդեն ավել, այն հիշում եք մի պատմություն կա, ասում է, երբ ոնց է գուցում, հայկը լավ կիմանա, ին նամիս, ին օր, ին ժամը զարձավ, այն պանկայլի, հիմա այդ պահին մի բրնկում եղավ, այդ մարսը սենց արեց, սենց, այսին, հասկացա, ու աչկերը փայլածա, հասկացա ու փայլեց աչկերը, ու գնաց, ապրեց 30 տարի, ինչ է նշանակում հասկանալու գինը, հետևաբար հետաքրական առումով, արի հարցնեմ հետաքրքիր այս էլ իմանա, այդպես չի, ներքին մղում պետի ունենաց, ճշմարտությունն ապրելու հասկանալու, ու մեջը մտնում ես քո ներաշխարհ, ման գալի այնտեղ, ինչ սխալներ կա, որտեղ է հիմարություն արել, երբեք չասել վատ մարդ եմ, օյոյոյ, վատ մարդ չկա, այլ կա սխալ եմ արել, չեմ ազգացել, այդպես եմ արել, չեմ ազգացել մեկին հայհոյել եմ և այլը, կամ սխալ եմ կերել, սխալ եմ պարկել, այդ բոլորը այդպես կարելի է իհարկե։ Կլինիկական մահի մասին է խոսքը, ադարվոր ինչ բան է, ենց ասեք, կլինիկական մահը, գիտեք ինչպես է, որ անջատվում է, հոգին անջատվում է, և այն աշխարը տեսնում է և հետ է գալի, նա ուրիշ մարդ է արդեն, նա ուրիշ մարդ է դառնում, ես մի օրինակ բերեմ ձեզ համար, իմ բարեկամներից մեկը, խնամի բարեկամ, շատ տիպիկ օրինակ է, ուղղակի հասկացեք, թե այս օրինակի ուժը ինչքան մեծ է, սենյակում 2 հիվանդ է, մեկը ինքն է, մեկն էլ մի հատ վերահատված 60 տարեկան տղամարդ վերահատել են, ինչ որ ռուսկից, ռուսկաբանական են տարել են իրան, հիմի գնացել եմ, նստել եմ, գրեթե աղաչանքով, ես աղաչելու պես էի խոսում, Սերգեյ ջան, ինչ ես քեզ բուժելու եմ, խնդրում եմ այս իմ ասածները արա, ոնց ես ասել եմ, Սերգեյ չի խոսում, ոչ ասում է, այո, ոչ, ուղղակի բացարձակ, ոնց որ ես խոսեմ այդ ծառի հետ, կարող է ծառը մի բան ինձ ցույց տա, որ լսում է, 45 րոպե հետո այն կողքի կպարկած գոռաց, բժիշկ, այդ դու դրա համար չես եկել, այդ ինձ համար ես եկել, ես եկա տուն, այն մարդը լավացավ, ինքը ուղարկեցին տուն, գինը կողքին խնամում է, վերջին օրերն է արդեն, ու 3-րդ ամսը արդեն ավարտվել է 3 ամիսը, գինը կողքին ոչոք չկա, մահանում է, որ մահանում է, ծղրտում է գինը, հենց ծղրտում է հոգե դարձելինում, բայ ասմա, ես ինչ հետարգի բանա, նոր հասկացա, որ այդ բժիշկը բոլոր ճիշտ ասել ես, ես ինչ է նշանակում, գնար, ով որ եղել է ուսանողները, մի հատ անպետք դասախոս պրոֆեսորն ունեցել, ասում է, եթե պտի մերներ շամբորդին պրսնենք, ասենց խիստ կլնի, ու 60 տարեկանում սա հիվանդանում է ինֆակտով, վրախանում են ուսանողները, այդ պրծանք, գրում է 3 ամիս հետո, ինֆակտով հիվանդանում է, կլինիկական մահ է տանում, կլինիկական մահ տանում, հետո հետ են բերում, գրում է 3 ամիս հետո առողջանում է, հետ է գալի, միկել որ ուսանողը զգում են, որ այդ անպետ դասախոսը այդքան բան չի էլի, այդքան էլի խիստ է, բայց մի քիչ լավ բավարարվում են, անցնում է մի 3 ամիս հետո մի հատ էլ է խփում, մի հատ էլ է կլինիկական մահ տանում, 2 անգամ այն աշխարհը տեսնում, հետ է գալի։
Nu galisa nu vrei gorsi. Am bos usanul este sunt svațen. Ai smarte este în marte ce. Ai sinci mastuna. Ai sinci baria. Ai sinci când gheretzi cam este trosul. Zim în așchara met handic met aguini mastune este necan. Jiddu Krishna Murti, fi de mova lăsel. Jiddu Krishna Murti. Iar la Blavatska na Hristos e te în hamimat, mă rog, Krishna Murtun. Na Sfântul Sfieder, vat sunt tare ca în Hasakum, cu rachi pristul batalii. Dar meni van danus, deci am nac șut babanez, ergoar tare, am nac septica, antiseptica, scareli, da. Virahatvelul ժամանակ հենց սեղանի վրա մահանում է։ Մահանում է Գաբրիել հրեշտակը ներկայանում, մահվան հրեշտակը ներկայանում։ Ինքը սկսում է խոսալ հետը։ Ես այնքան բան ունեմ ասելու, այնքան խոսք ունեմ այս ժողովրդին ասելու, խնդրում եմ հիմա մի տար, ես ավարտեմ գործս, հետո կտանես։ Ասում հա, եթե դու այդքան մտածում ես այդքան այս ժողովրդի համար, իսկ բաներ ունես գրելու։ Դու կմնաս քո գործը կավարտես։ Եվ դրանից հետո ինքը ապրում է եւ հրաշալի գործեր աստեղծում, 36 տարի ապրում, 95 տարեկան է ինքը հեռանում։ Որ միացնեք ինտերնետով շատ բան կիմանաք։ Ու ինքը հայտարարեց աշխարհով մեկ. Ոչ ոք չգիտի թե ինչ գեղեցիկ բան է մահը։ Գոնե դու կհասկանաս թե դա ինչ է նշանակում։ Ոչ ոք չգիտի թե ինչ գեղեցիկ բան է մահը։ Դա հենց այնպես չի, որ եթե ձեզ խոսում եմ, որպեսզի դուք կարողանաք ձեր ներսում լինել, որ այստեղ ձեզ ասում են աստվածային սահմանդրական գեղեցիկ օրենքներ են ասում ձեզ։ Հետագայում հրաշալի գործեր ասեցում, հրաշալի։ Սննդի վերաբերյալ ես ինքնաթիռը մի քիչ անցնի, ես ասեմ, հա՞։ Մի վարգյան կները ես մի բան հիշեցի, ուզում եմ ասեմ։ Դուք հավանաբար ծանոթ եք Ֆրիդրիխ Նիցշեին։ Ֆրիդրիխ Նիցշեն դա գերմանական փիլիսոփա, միշալոս հանճարեղ փիլիսոփա, որ շատերը նրան չեն կարողացել կրային հասկացել, և նա այսպեսի ձևակերպում է արել. Ես հանճար եմ, ես գիտեմ, որ ես հանճար եմ, բայց ես էլ չգիտեմ սնունդը։ Ու ասելա, սխալ սնվելու պատճառով աղիքներում առաջ եկած թարամությունը, իրա ձևակերպումն եմ ասում, ցանկացած հանճարին միջակություն կդարձնի։ Ես այդ տողի ծայրում ավելացրի եւ հակառակը, եւ հակառակը։ Եվ ասեց, ՝ 1925 թվականին ինքը հայտարարել է, գերմանական խոհանոցը այլանդակ է։ Ես չեմ ասում ֆրանսիականը կամ անգլիականը մի բանի նման է, բայց գերմանականը ծայր ա եղել այլանդակ է։ Հետևաբար ես կանխատեսում եմ երկրորդ համաշխարհային պատերազմը կծագի, կծնվի Գերմանիայից, կսկսի Գերմանիան պատերազմը։ Դուք ինչ չեք հասկանա, երբ որ պատերազմը սկսվեց, ինձ կհիշեք։ Ու պատերազմը սկսվեց, հիշեցին, հիշողը հիշեց։ Ես հիմա ձեզ տխուր բան եմ ասելու, մեր Հայաստանի խոհանոցը այլանդակ է։ Այսօր այսինչ ենք քաշում այս խոհանոցի ձեռը, այսինչ ճաշեր են պատրաստում հեռուստատեսությամբ, այսինչ սենց որ ավսապիտներով հայանի սիրուն աղջիկներով այդ ո՞նց են ռեկլամում, այսինչ հապատա է մեր գլխին, ո՞նց անենք, որ ուշքի եկեք, ինչ են տալի զինվորին, ինձ հրավիրել էին բան, Վազգեն Սարգսյանի ինստիտուտ կա մասիվը, հրավիրել էին, որպեսի ես այնտեղ զեկուցում կարդամ, և ուսանողների համար, և հրամանատարական դասախոսների համար։ Ես երկար չէի ուզում, ես մի օրինակ բերեցի, որը ձեզ համար եմ բերում, որտեղ չէի ուզում երկար բարակ խոսեմ, օրինակը հետևյալն էր,
93 թվականին, 91-ից 93 թվականի մասին, 1900 աշտարակի գյուղերի 3 գյուղ սպասարկում էի, այնտեղ ես դեղամասի վարիչ էի աշխատում, այդ գյուղում, որտեղ այդ ամբուլատորիան է, որտեղ ես աշխատում էի, մի հատ այդ գյուղում մի հատ Շալիկո անվամբ մի ալկոգոլիկ, 52 տարեկան մի այլանդակ մարդ կար, ալկոգոլիկ, հայհոյող, կնոջ ամենուր ծեցում էր, ինքը կնոջներ ծեցում, տղեկների իրան էին ծեցում, այսինքն մի աննորմալ բան էր, ես էլ մի տեսակ ակամայից ոնց որ աղոտ դառնում, ասեմ վա ինչ կլինի, ասում եմ, ով ուզում գա, ինչ հիվանդ ուզում գա, ասում եմ, ինձ մոտ մենակ Շալիկոն չգա, ինձ մոտ մենակ թե ասում եմ Շալիկոն չգա, դե ասում այդ որ ասում չգա, այդ գիտեմ որ պետք է գա, որ ասում է վա այդ բանը կարգոտ չգա, գեգա, այդքանը ես չէի հասկանում, ասում մենակ Շալիկոն չգա, բայց Շալիկոն եկավ, եկավ, ուրեմն հազիվ հասավ ամբուլատորի իմ կաբինին, մտավ, ոտերը չռված, որ չգնի, ամբողջ մարմինս են գունատված, դուստված, մի ապշելու բան էր դա, նայել մի նկարելու բան էր, ասես վատ եմ ասկում, շատ հանգիստոնով, ասի որ ալկոգոլիկ էր նաև, սարսափելի ալկոգոլիկ, ասի մի հատ Կուշետին պարկի, փորնել մեծացած ասենք, լարվածը, Կուշետին պարկից, հետևակից են ձեր տվեցի, դենենց էլ արդեն նայեմ, ես գիտեմ, ասեցի, առաջի բանը, շատ կարևոր բան էլ իստեղ ասում եմ, ասի գրալի ճաշ, չօգտագործեք, ասեց, անտակտ ինձ պատասխանեց, ասեց, որ գրալի ճաշ շուտ եմ կմեռնեմ, ասի էլ նստե, նստեց, ուղի աչքեր մեջ նայում եմ, ասեցի, ընդամենը կյանքդ մնացել է մի ամիս, գնա քո գրալի ճաշի դեր, վեր կա դուրս արի այստեղից, ուղղակի ես կարկադրել եմ, մնացել չեմ ապտակել, դուրս արի այստեղից, վեր կասավ գնար, մի հատ շատ լավ հարսիկ ուներ, մի քանի ամսական երեխայով, մի շաբաթ հետո եկավ ինձ մոտ, որ երեխային ես ստուգ եմ, ես ինձ պրոֆեսոր, ես մանկաբույժ եմ աշխատել նաև, ես մանկաբույժական չեմ ավարտել, եկավ երեխային նայում է, ասեց բրիզ, ասեց մի շաբաթ առաջ իմ տեսրարը ձեզ մոտ է եկել, ես չգիտեմ դուք նրա հետ ինչ եք խոսել, բայց որ տուն եկավ, մատը բարձրացրեց թափտալ, մատը թափտալով կնոջն ասեց, սրանից հետո եթե դու գրալի ճաշս եպե ես քո տիրոջ մերը, հենց այդպես ասում, ասեցու, ես զարմացածի, բա, ես ավերակն էլ հասկացավ, ես այդ ձեկությումը անում եմ հենց Վազգեն Սարգսյան ինստիտուտում, բոլորը ծափահարեցին, ծափահարեցին, հանեցին գրալի ճաշուզին, որի սեղանից, ոչ, այդ ես եմ մարդկային մտածողության անասնական, կենդանական մակարդակը որտեղ է թաքնված, ես ասել եմ, եւ ինչ եղավ, Շալիկոն առողջացավ, Շալիկոն բերեց ինձ համար ինք էլեկտրիկ էր, էլեկտրական հաշուշ տեղադրեց, ապրեց, ապրեց երկար տարիներ, ու ասեցի, Շալիկոն դեռ ապրում է, այդքան ասելուց հետո էլ ոնց անես են լեպարիտի նման, որ ասում հասկացա, 10 տարի բուժվելուց հետո, 10 տարի լիպարիտի երկու տղամարդ բարեկամ անսպասելի գալիս են, գալիս են, կինը մոտենում է, ամուսնական կին ասում է, լսի ասում է, տանը ուտելու ուրիշ բան չկա, մածոն կա, մածոնով կարամ սպաս եփեմ, դու էլ կուտես, ուտե ամուտ հայ, դե անկուտեն դու չուտես, ասում է, ուրիշ բան չունենք, ասում է, անսպասելի եկել են, ինքը բարձրացան ասում է, այ կնիկ, մածոն ուտեմ են մարդու մոտ խայտարակել են, բանը ջրայություն, սուպ, թանապուր, խայտա, ասինք ինձ նկատի ուներ, ու տենց էլ չեկան, հերուստատեսային նկարումներ արեցին, հարցազրույց տվեցին, ոչ մեկը չեկավ, բժիշկ էդ ոնց ա բուժվել, բժիշկ էդ ինչ ես արել, ինչու այդքան բժիշկը այսօր, ինչու այդքան ցածր մակարդակի կարճած ա իր դոկտրինական աղբանոցի մեջ ա խրված, այդ դեղորայքի, այդ քիմիայի,
այս շահադիտականության այդ բանի, դա մեղավորին, ոչ մի դեպքում մեղավոր չեն, այդպեսին է, դա դիապազոնն է, մյուսի դոկտրինան է, հիմա մենք շուտով դուրս են գալի, փառք ու պատիվ, մեր հայրաստանն էլ, ձեզ էլ, ինձ էլ, որ մենք դուրս են գալի այդ, այդ արքի վիճակում ենք հայտնվել։ Ինչի օրինակ լոբին եւ լոբազգիները երբած կարելի է ուտել, բայց ծրիկ ճաշը այդքան վնասակար է, ինչն էլ է երբած։ Ինչը։ Ինչի լոբին, լոբազգին։ Ինչն է երբած վնասակար չի։ Ինչի դա կարելի է ուտել լոբին, բայց ծրիկ ճաշը այդ աստիճան վնասակար է, որ շարժի ընդհանրապես։ Հա, լոբին, դեք նա խում չեն ուտում ոչ մի լոբի։ Եվ ավելի այսօրվա դրությամբ մեզ ասում են, որ մի օգտագործեք, հնարավորինչափ օգտագործեք արևային սնունդ։ Ասում են, տեզերքից անընդհատ աղաչում են, խնդրում են, Աստվածն ու Աստվածները մեզ հետ խոսում են, ամեն օր ասում են դա։ Բայց եթե պետք է ուտեք, հակառակ դեպքում հեպատի չսկսել, եթե լոբին պետք է ուտեք, ապա լոբու հետ ուրիշ բան չեն խանում, լոբին հացով չեն ուտում, որտեղ լոբին 30% սպիտակուց է, միսը 17% է։ Լոբին 30, սոյան 45% է։ Այդ բաբալ լոբին, եթե պետք ուտես, գունը երեկո ընկեր, սալատի հետ, նա համատեղ է, ոչ թե յուղ խառնի հետ, կամ լոբով ջրալի ճաշեպի եւ այլն։ Ջրիկ ճաշը մի քանի վտանգավոր, ասեմ, ոնց ասեմ, նայա, որ նախ էպատ ջուր է, էպատ ջուր է, բացի դա դրյալ ճաշը, նայա, որ մարդը երկար չի կարացանում, երկու անգամ շարժում է կուլ հատալու, երբ որ առաջին պայմանն է պատարը երկար ծամել, ինչ էլ ուզմալի ուշկը բերանում չզբաղվել ուրիշ բանով, որպեսի ծամել կենտրոնանալ ճիշտ պատարի վրա, որպեսի գնա այդ աղիքներում, գնա սնդի վերամշակում, առաջի փուլը ծամելը չարեցիր, մնացած տիրոջ հերանից էր, գնալու է նեխի, առաջի պայմանը դա է, քարոք հանդեղած, այնքան հիվանդեր են եղել, ասում ես արագուտող եմ, պատարակուլ եմ տալի, պատարակուլը տվել, չորրորդ աշտանի, քաղցկեղով եկել այսքան փորո, եկել ինձ մոտ, ասել եմ, լսել է, արել է, 32 տարի անցել է, 7000 դացել է, կատարել ամեն շաբաթ հետս խոսում, ուզում ասեմ Ամերիկայում հիմա, ես բաներ կա, որ այդպես է, ես ուզում եմ տարբեր օրինակներով ասեմ, որ կայնամ ես քնած օրինակ, կներեք ես բարիս համար, իբրեթե հաշվենք, ես քնած դիապազոններին վերհանեմ, բարձրացնեմ, որ հասկանաք, ստեղից փոխված գնաք, ստեղից գնաք, ուրիշ մարդ լինեք, ինչի համար եք եկել, որ ոնց եկել եք այնից էլ գնաք, կարող է Աստված հերու տանի, կարող է այսքանից մեկը այդպեսին լինի, Աստված իր հետ թող գնա, նա ուզում է ճահիճում ապրի, թող գնա նորից իր ճահիճը, դա իր իրավունքն է, ես նրան անուն չեմ դնում, ես նրան չեմ մեղադրում, նա այդպեսին է, հասկանում եք ինչ եմ ասում։ Բանջարի մասին ձեր կարծիքը։ Բանջար ո՞րն է։ Բանջարեղին։ Բանջարի։ Չէ, եթե բանջար ես ասում, եղինջը, հա՞ նկատում ես։ Եղինջը, մանդակը, սիբեղը։ Դե դա բանջար չի, ասում ենք, ասենք բանջար եղեն էլի։ Կանաչեղեն։ Հա, լավ, լավ, ասում, հա։ Մենակ սպանախը, որ ընդհանրապես վնասակար է եփելը, դրան կարելի է հում օգտագործել եւ հակառակում, եթե դուք պետք է մի որը բան ուտեք, բոլորը կարելի է եւ թթու դնելու, նա շուշանը լավ թթու է լինում, եղինջը տրորում են, մի քիչ աղեն քանում են, տրորում ու ուտում են շատնա։ Եփած ցանկալի չի։ Չէ, եթե պետք է ուտեք, դա առանձնապես վնասակար է, եթե դուք եփած ցանից հետո ունեք այդ բանջարեղենային եւ ասենք որոշ բինդ կերակուրներ, ասենք թե ասենք ծավարով փլա, ասենք թե կամ ասենք խաշած կանաչ լոբի եւ այլն, ու անեք ծամելը լինի, այդ սկզբից հումը լինի, հետո եթե կարողանաք հասկանաք, որ ծորենի թեփ ճարեք, թեփը հետո օգտագործեք, որտեղ նա այդ թեփը ապահովեք մանդրենի աշխատանքի համար,
արեքների հաստագնելու սանսկում սեղանի կապահովեք։ Էլ դրանից հետո դուք աստվածային բաներ եք անում եւ ինքները դրանով ամեն ինչ դառնա։ Իսկ եթե պետք է ուտեք, այդպես ոչ մի բան կարելի է։ Ես մի քիչ ուտում եմ, երեք իմ հարսի 50-ամյակներ, ընդեւ սալա, այնպես հրաշալի սալատ են սարքե կերա։ Հետո մի բան են սարքի տենց էլ գլխի չեն գցած համը բուսական բաներ սարքած էր բանի շատ համով էր մի երկ կտոր կերել եմ մի փոքր գինի եմ խմել սարքածերով ոնձոր աշխարը իմ նա եկել եմ հանգիս լավ եմ սկացել կարամ ես բան Սառեցյոտ նույն օգտակարություն ունի ինչ-որ բնական է մի քիչ այնքան չի լինի, բայց շատ ավելի լավ է, քան թե ասենք քան թե ջերմամշակվածը, քան թե ուտելուց հետո մի քիչ ուտելը։ Ուտելուց հետո մի քիչ ընդամենը։ Հաճի մասին ասեք, համ թխմորով, համ առանց թխմոր։ Հա, շատեր ասում են չի կարելի։ Ուղեփով փորենով։ Մի րոպե, հա, շատեր ասում են չի կարելի թխմոր սխալ են ասում։ Գաղտնիքը թթխմորի գցելու մեջ չի, որտեղ թթխմորը ապահովում է տվյալ խմորի թթվային ռեակցիան։ Երբ որ նա ապահովում է թթվային ռեակցիան, հետևաբար մանրենները, մեր օգտակարում վերամշակող մանրենները, իրենք թթվային ռեակցիայով են։ Այլ խնդիրը նա չէ, խնդիրն այն է, որ չարաբաստիկ այդ հացն է, որ այնտեղ չի արել, սպիտակ ալուրի սարքել են, Եվ նա պետք է գնա մշակման տեղությունի նեխելու եւ այլը, ասենք թե ինչ մեկը ինչ հարցի ունեն։ Եթե ծորենի թեփով է հացը։ Դա ծորենի թեփով համեմատելի բան չէ։ Ասենք օրինակ ես որ ասել եմ շատ անգամ գաղութում, ես որ աշխատում եի գաղութում, գաղութի պետը նա մահամերից միջակա միրագնոց բուժել է, ես նրա համար շատ մեծ հեղինակություն էի։ Եվ նա հետարքիր բան արեց, իմ ասելով մի պարկ ալուրին գաղություն խառնեց կես պարկ ծորենի թեփ, այսինքն 21-ի հարաբերությամբ, եւ հացը թխեցին, հացը թխեցին բաժանել, մենք էլ շատ մեծ հաճույքով մենք էլ էինք օգտվում այդ թխած հացից, հետո այդ ինքը որ դուրս եկավ, այդ գաղութի դուրս եկավ, արդեն այդ հարցը այնտեղ դադարեց այդ գործանելու։ Հետո գաղութը ասեցի, մի բան հիշեցի, մի բան էլ լրացուցիչ պատմեմ, հա։ Ես ինքս աշխատել եմ ավարտելուց հետո եւ կանանց գաղութում, եւ տղամարդկանց գաղութում, միտեղ 1300 դատապարտյալ կար տղամարդած, կանանց գաղութում 125 դատապարտված կին։ Ես մտածում եմ, որ ես ոչ հսկի չեմ, ոչ մի բան եմ, մեղադրող չեմ, ես բժիշկ եմ։ Այնտեղ ես աշխատում էի որպես բժիշկ, ինձ համարում էի բժիշկ եմ, բայց նոր է ավարտել եւ շատ լավ վերաբերվում էի զարմանալիորեն, ինձ շատ հարգում սիրում էին, հատկապես այդ կանայք շատ զարմանալի է, որ ազգում էին, հետո ինձ ասեցին՝ կարաս մեզ տանես ավտոբուսով, դա պատասխանատու բան խնդրեցին, մոտ 20 հոգի հավաքեցի, ասեցի ես տանելու եմ ձեզ առանց կամբոյի, թողնում եմ ձեր խղճի վրա, ինչ կփախչեք, ինչ կանեք, ինձ կդատապարտեն, ես դա ընդունում եմ, որովհետև ես ձեզ սիրում եմ, ինչ ուզում եք արեք։ Այդ մեկը մի հատ կին ասեց, հլա թող մեկը փորսի մի հատ, հատ չապտա, ես վիզը կպոգեն։ Տարա, ինչպես իրան ուզածը մանտվի բերի։ Հասկով էտա, հիմա ես ինչու մի բան կարել գաղութում, որ ես աշխատում եմ արդիկի գաղութում, ուրիշ գաղութում էլ եմ աշխատել, այդեղ 17 հոգի տուբերկուլոզով հիվանդ կար, թոքար լսածկելնեք, 37-2-7-3 դերմուտը առանձին նրանք ունեին իրանց տարածքը, իրանց ենակներն եղեին։ Ես ուզեցի օգնել դրանց, գնացի 18 հոգի, ասի ես բան ունեմ ասելու, դրանցից մեկը
մտածելու թե բժիշկը շատ ինչ պետք է ասի, շատ պետք է սա բժիշկի ասածը, ինքը անկողնուս չեկավ, դուր վերջ չեկավ, եկավ ընդալիճում ես խոսում եմ, հենց սկսեցի խոսել, մի քանի րոպեց հետո մի տղա վազեց, վազեց գնաց դրա թևից բռնած բերեց, բերեց ես խոսեցի, երկու ժամից ավել, մեկ ամսվա ընթացքում բոլորը առողջացան, բոլորի ջերմությունը կարգավորվեց նույնիսկ գաղութային այդ դժվարին պայմաններով, ոնց ուտեք, ոնց պարկեք, ոնց խնձեք, ոնց լողացեք, ոնց ամենից մեկ առ մեկ ասել եմ ու սիրո, ու արվելա, ու լավացել են, ով գլխի ընկավ, ով ինձ, ես գիտեմ, մենակ մեկը կա, որ գլխի ա, իմ ներսում աստված կա, ով չհասկանա, ինձ գիտեմ, որ նա հասկանա, գիտեմ, որ նա գիտի դա, ինչպես կլնի, ես սխալ եմ արել, թող սայնց հետո չեմ հասկանալու, ինչպես ա պետք ապրելը, գրողի ծոցը գնամ, համաձայն եմ դրան, որտեղ ես կյանքի վրա չեմ դողում, ես այդպեսին եմ, հասարակ մի տեսակ եմ, բայց ես այդ մասնիկն եմ, այդ ամբողջի մեկը ես եմ, դուք էլ ձեզ համար հասկացեք ինչքան եք։ Լսեք, նստեցնենք, բարձ, դանդաղ են ասում է։ Մի հատ այս ենց հարցուն եմ, այդ ցորենից ու թեփից, որ խոսացինք, ստեղ այգում ունենք ծլեցրած գարի ու ծլեցրած ցորեն, իրանց ոնց ա պետք օգտագործել։ Հա, ինչ լուրջ հարց ա։ Ուրեմն այս ծլեցրածների մեջ շատ տղամարդու վիտամին Է կա, եթե գինը շատ օգտագործի, վրան բեխում օր կաճի, հարկավոր է հասկանալ, եթե դուք շաբաթական մեկ ճաշիկը դալդարանից օգտագործեք, ոչինչ չի պատահ, նորմալ է, ես հատուկ տղամարդկանց էլ չի ասի, այսինքն սա այնքան ակտիվ է, որ հարկավոր է չափի մեջ օգտագործել, ես ընդհանրապես չեմ անում, բայց եթե անեմ, դե այդպես կանեմ, որ հասկանա։ Մի հատ է սենց հարց, որ հիմա Հայաստանում խպիպը, Վահանաձև գեղձի հիվանդությունը շատ է տարածված, այդ ինչի հետ է կապված։ Առաջինը երկու պայման կա, առաջին պայմանը, դա ամենահուզական մասն է, դա, որ ասեն երբեմն, որ հուզում ես մի տեսակ կոկորտը բունջը լսվի, հուզական վայրն է, դա, և Հայաստանը շատ աղքատ է ընդհանրապես յոդի։ Եվ իհարկե խպիպը երբեք չէր առաջանա կամ զոբը ավելի, եթե աղիքներում չգնար այդ վատ նեխման գործընթացը չլիներ, հիմա որ գալիս են ինձ մոտ այդպիսիները, ես ասում եմ առաջին պայմանը, ես նշանակում ները սննդակարգն է, և նշանակում եմ լամինարիա կոչում, մարսկայա կապուստա լամինարիա, որտեղ կա 100 հապ, 100 ամեն մի բանի մեջ, այդ լիստոկի մեջ, այդ թերթի վրա, 25 հատ է, ես ասում եմ, կգնա 25 օր, որական մեկ հատ կուտեք ուտելիքի հետ, ինչ հետ ուզում եք, նրանից հետո ամբողջ կյանքում կօգտագործեք որական կես հատ, ես այդ մեր ընտանիքում անում եմ ավելի քան 40 տարի, այսօր ես ստացել եմ դա։ Այդ տեղում ծլեցրած։ Չէ, ծլեցրած էլ մի թող, մի զարմանալի բան կա, շատ ցավալի բան է, գրեշկան բավականի լավ անուն ունի, գիտեք, գրեշկան էլ դիետայի հետ կապված շաքարախտո հիվաններին, չգիտեմ, դիետիկ սնունդ է համարվում, ոչ մեկը չգիտի, ծավարեղենի մեջ ամենաանթույլատրելի գրեշկա կոչվածն է, ինչու համար, որովհետև նա գողանում է ուղեղի հոգևոր էներգիայի մասը, իր ներսում կլանում է դա, եթե անդադ գրեշկային տալիս կամ դպրոցում լավ չի սովորելու, աշխարհում չկա գրեշկա մի հատ բուժված հիվանդ, և ամենակարևորը էպիլեպսիա, ծանոթ ազեզ էպիլեպսիան, անգնավորություն, որ շատ թափում են անգնում է, ահա և եթե ես բավականին շատ էպիլեպսիա հիվանդներ բուժել եմ, երբ որ առաջի պայմանը ես հանել եմ գրեշկան, արանքի, ես իմ հոդվածում էր Ռուսաստան ուղարկեցի, ես գրեցի,
greșcan antoilatrela, înșpăz e banana. Banan e greșcan, asta înseamnă, asta înseamnă, vom să o pus să actore. Urema, șadeși varan ca le lăsa. Greșcan ait pe sine. Eu te pata hakan, cum se mite, mi-e cu talul de drag, voi cinci pata. Pați greșit că ai vrea să stați de ieri, hai, regim, dar să ne. Dacă corțane ca ieri, hai. Laura Lusila. Asuma, iete, iepat, ceașa, iepat, ciure. Vai, nu intram abanuțeam teie. Nu intram, nu intram abanuțeam mecea. O ieri ori tram abanuțeam, ar să surge. Hocneți, ce dog? Este 40 asticiană, fermec, ok. Fermec. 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 Ați xelog, nu este la xelog cu acest. Hima, jură, haș gherku oie. Holotel gitec. Vreme haș gherku să, geri caruț fați, irar că paten. On, aranzina. Valenta că încaperă, viraet că paten. Na, irar că paten, haș gherku. Mana, e gherku haș. Hima, ieri vor jură, duc sara, cine mec, duc gide, gură. Sarat mă zâmne, n-a întarța că bune. Inșu am întarța că voi te ai gerațnez mică, atunci nu mă stați miustaire. Da, miustaire ne așa. E te vorba n-a întarța că bune, dar am ar, e te șoșim e duc de nec, e și ce că paite, tu glab gite gda. Am ar bine că aspen că apărun și ce de micel e o tă fechme bursanec, nor vorbesi ce paiteți nec și ce. E inșa stați spun. E te duc, այդ ջուրը կամ դե ջրալի ճաշ ձեր կյանքի ձեր տարիների ձեր առողջության հաշվին ձեր լյարդը այդ ջրից պատրաստում է սարուցա ջուր հիշեք կարևոր որովհետև մեր մարմինը սովորական ջուրը յուրացնել չի կարող մինչև նա չդառնա սարուցա ջուր հետևաբար եթե դեպքում հիշում ինձ դիմել են հիվանդի աղջիկը իր ամուսնու հետ սուի պետա իրանց հայրը 53 տարեկան ասելա բան բադյան կլսել եք դու դերգողություն առելի ասենք պես փորը ջուրը լցվելա այդպիսի մարդիկ տարավից կմերնեն դնաց անտա մեջ լիքը ջուրը 40 լիտր կարող տանեն ջուրը ներսից հանեն դե իմացին լսել են եկել են տարել են անկողնում բարկած ծանրագույն վիճակում այդ փոր արդեն փայլում այն քան լցվել ալկոգոլի գել էր դա այն ալկոգոլի լյարդը ցիրոզ էր ալկոգոլային ցիրոզ էր ասեցի ինչ է սրսկում լազիկ սկար մի ժամը շատ դեղ կա մի ժամող ասես լազիկ եմ սրսկում ասեցի ինչքան եք սրսկում ասեց որական 30 ամպուլ ասի այդ 30 ամպուլը ստացվում եք ինչքան եք մեզում ասեց 120 մլլիտր այսինքն դա բացարձակ չեր աշխատել ես ասացի շատ լավ ես ձեզ կնշանակեմ ջուր դուք կխմեք որական 3 լիտր 6 լիտր կմեզեք ասեց այս վիճակում ինձ դեռ եք առնում ասի ես նման եմ դրան իրա փեսայի հետ գնացինք մեր ցելոֆան տոպրակներ առանք մի հատ ջույնը ջարդող գորզիկ վերցրինք ձեռնոցներով տարանք մի 250 կիլո ջուն բերինք
Ամառոց գնաց արագալներից բերեցինք 12 օր ընթացքում մաքրվեց կատարելապես մաքրվեց ու ասացի կոլյարտը ունի հիշողություն ալկոգոլի վրա հիշողություն ես ձեզ ասում եմ որ ալկոգոլը չուք տա գործեք լյարտը լավ հիշում է թե ինչի ձեր այդ օրը ընկել հիմա լավացել եք գնացեք աշխատանքի ալկոգոլ այն օրը որ դուք կօգտագործեք ալկոգոլ դուք կարող եք գիշերը մեռնել անցավ 3.5 տարի այդ աղջիկն ու փեսան եկան մեր տուն բավականին տագնապած ասին բժիշկ ասին պապան ասում է առողջ մարդ եմ սիրտս ալկոգոլ ա ուզում ուզում եմ խմեմ Ես ոչ ավել ոչ պակաս ասի ձեր պապայի մեռնելու վաղտ է եկելա։ Ես նրա հետ անելիք չունեմ։ Եթե այդքանից հետո մարդը չի հասկացել, թող չհասկանա։ Դե գնաց, բայց խմեց, խմեց ու մեռա։ Ուրիշ դեպքեր։ Ժամանակ դիքա տեղը մարդը։ Դե մարդը չափն է, ասում հլա դես որտեղ է։ Լա մարդը որտեղ է։ Դե սա է։ Բոլորն իմացեք դե։ Ասումա ինչ կլինի եթե մարդը շատ քիչ է ջուր խմում այն կարգի որ ամիսը մեկ անգամ ամիսը մի անգամ է ջուր խմում այդ ամիսը մի անգամ չխոսենք այդ դատարկ այդ մասին ծայրահեղության մեջ չմնենք մարդը ես ծնվող մարդը ջուր խմող կենթանու տեսակ չէ հայտարարություն եմ անում ձեզ ջուր խմող տեսակ է մսակեր եւ խոտակեր կենթանիները ոչ մարդը ոչ մսակերը որպես տեսակ ոչ էլ խոտակերը Դրա համար եթե խմում ենք, ասենք թե ապա գոնե խմում ես մի բաժակ կամ երկու բաժակ սարսափելի խմի։ Ես առավոտ իմ ջուրը խմել եմ, որ եկել եմ այստեղ։ Այսինքն իմ սարսափելի խմել եմ, այդ 8 հատիկ բիբար եմ քուլ տվել, քացախ եմ գցել մի ճաշի գտալ, եթե խմել եմ, եկել եմ, դա իմ ճաշկերույթն է։ Հիմա ասեմ, որ այդ մի ամիս մեր գտնենք, ես այդ մակարդակը չդնել հարց էլի։ Հա ամիս մեկ ես խմում, ես ասեցի եթե ճիշտ ծնվեք կարող եք ջուրել չխմել, բայց եթե խմեք սարսափ ջուր, ընդունեք դուք երեխա ունեք եւ դուք սխալվում եք ջուրը շատ եք տալի։ Երեխան կարող եք թունավորել, բայց եթե սարսափ ջուր է եւ սխալվում եք երեխային շատ եք տալի, այդ ջուրը նրան վնասել չի կարող։ Գոնե դա էլ իմացեք։ Թթուջուր։ Բնական ապարան։ Հա, գիտեմ, բավականին անդեղ խառնու, դիանջերի խառնուտ կան դեղ։ Բայց բոլոր դեպքում արժե սարուզ դարձնել։ Բան չունեմ ասել, համաձայն եմ։ Բայց ես երբեք այդ ջուրը էլի չէի խմի, չնայ շատ ինտուրա գալի, այլ գբերի էլի սարուզ կդարձնեի։ Հասկանալի է, ոչ։ Ժամանակակից հիմիկվա դոկտրինաները, որ փոքր երեխեքին համատարած պատվաստում են, այդ մասով լավ են անում, թե շատ վատ բան են անում։ Հարցը բոլորդ լսեցիք։ Հա։ Ասեմ։ Չէ, եթե լսել են։ Մարդը չի լսել։ Ասեմ։ Հիմա բժշկությունը պարտադիր փոքր երեխեքին պատվաստումներ են անում։ Այդ ինչքանով է ճիշտ։ Արմենը հեռուստակենտրոնից որ ծորաբար ելույթի համար տալիս են 10-15 րոպե, ասենք որոշ դեպքերում ինձ խոստացել էին որ ինչքան պետքա ես խոսեմ։ Ուրեմն այդ հավանաբար ճանաչում են Նազենի Հովանեսյանը ինձ գիտենալու նա ինձ հրավիրել է որ ես խոսեմ պատվաստումների մասին եւ հրավիրել է երկու մեծ խում, ասենք 15-20 հոկեանոց։ Այս ամբիոնի այս կողմում այն պատասխանային դեմ մարդիկ են։ Եվ 1000 տեսակ փաստակներ են բերում, որ պատասխանը սխալ է։ Այնտեղ էլ բժշկական պատասխանների կատարող բժշկական մանկաբույժներ, չգիտեմ 15 հոկե այնտեղ են ստացրել։ Ես էլ մեջտեղը ինձ համար մի հատ առանձին ես տեղ եմ նստել։
մենագեսիմ, ասինքն ստացվեց երանգյուն ստացվեց։ Հիմա նրանց տալիս է ձայն, նրանք սկսում են սիրուն փաստեր բերել, որ չի կարելի սրսկումները սխալ այսքան էս Ամերիկայի, այդքան Աֆրիկայի, այդպես նրանք էլ ասում են համոզիչ իրան բաներն ասում, եթե չանենք հիվանդներ հիվանդանում են, կմեռնեն եւ դիֆտերիա կբան։ Հիմա արդեն խոսքը ինձ է հասում։ Ես հիմա ձեզ եմ հայտարարում։ Ասում եմ, ես չեմ ասում պատվաստեք կամ մի պատվաստեք, որովհետև ես 9 թոռ ունեմ, այս ժամանակ այդպես ունեի, 9 թոռ ունեմ, ոչ մեկին պատվաստում առաջ չեմ, ոչ մեկին ասեղ կպատ չէ, որովհետև ես գիտեմ սնունդը, հետևաբար նրանք ոչ մեկին չեն հիվանդանում, իսկ եթե հիվանդանան, ես գիտեմ թե քանի օրում ես շատ արագ կբուժեմ դա, ես դա արել եմ, բայց ես չեմ ասում արեք կամ մի արեք, եթե դուք սխալ եք սնվելու, եթե դա չեք հասկանալու, ուզեք թե չուզեք դուք գնալու եք ձեր երեխաների պատպաստումանը, այդպես էլ իմ սրզապատում իմ հարազատների մոտ պատպաստում գոյություն չունի, մի հատ ասեղ էլ չի կպատ, մի հատ պզուկ դրան տեսած չեմ իմ երեխաների, հրաշ երեխաներ են, հանճարը երեխաներ, ես շատ սովորական մարդու տեսակ եմ, այդ որտեղ է այդ աստվածային երեխաների ծնվում է, այդ քանի երիտասարդին ինձ դիմել է, որպեսի երեխա ունենալու իմ մեթոդներով, բերել են 3 երեխա, ես իմ դպրոցում ցուցադրել եմ, գիտեք, ցուցադրել եմ, աստվածային երեխա է, եւ նայում ես աչքերի մեջ, ամաչում ես, ինչ հայացք ունեն, այդ ինչ հրաշը սովորական մաման, այդ ինչ երեխա կարող է աշխարհ բերել, երբ որ նա իր վրա աշխատում է, սնունդը կարգավորում է եւ չի կարճում իր գրքոտ ձևով երեխային, սիրում է որպես աստուն նվեր, առանց պայմանի ավելի լավ է շատ սիրես, քան թե գրքոտ գնաս ստես համբուրելու տիրոջ հերանիցս քո երեխային։ Մեր բժշկական գրքերով ասում են, որ երեխեքին կարելի է արդեն այլ սնունդ տալ բացի կաթից 4-6 ամսականից սկսած, երբանից է կարելի այդ հավելյալ սնունդը ընդհանրապես ներմուծել։ Այդ ինձ մի քիչ անհանգստացնում է հարցը։ Չէ, հարցը լավն է։ Հիմա ստացվեց այնպես, որ ասենք բան հիշեցի, գնացել է ինձ հրավիրել էին Մոսկվա, այդ ընտանիքում որից գնացել է, նրանք ինձ մոտ եկել են մի քանի տարի առաջ նստեղ գյուղ, ես նրանց հետ 10 օր աշխատել էի, հետո գնացել էին, այդ կինը հղիացել է, ես գնոց հետ գնացել եմ իրան տուն, որ գնացի տեսա, որ արդեն շատ մոտ է, մոտեցավ ինձ ամուսնու հետ, ասեց, բանա, ընտրում եմ ծնունդը ընդունեք դուք, ասինք Վաննա եմ, դե Վաննա իմ աշխարհն է, իմ երազանքն է, որ կինը ծննդաբերի դերի մեջ, չկարողացանք Հայաստան հենց անենք հասկանան դա, և ասեցի լավ, ասի ես այդ կանեմ, մի հատ տարի սոնոգրաֆիա, տարավ այդ կնոջ ամուսինը սոնոգրաֆիա արեց, եկավ թե ասում է պորտալները վզով 3 անգամ փաթաթված, ասի չեմ կարող, ասեն դա ռիսկի գործ է, ես ասեմ հանկարծ ես հիվանդ չպատահի, ամուսին սովորեցրի, դե նա բիզնեսմեն տղա է, ասի կգնա սխալը տկակնես կմտնես, ասի ես ասես նենց որ դու գիտես էլի, ու կղեկավարես թե ծնունդը ոնց ընդունեն, հենց էլ արեց, ընխի չնգան հետ պրոֆեսորը, թե ովա բերեցին, զարմանալիորեն բերեցին տուն այդ երեխային, կրսքին ես ասեցի իմ հետ, այդ կրսքի կաթ չեկավ, ուզվեչկա էր, այդ կինը կազաչկա էր, ուզվեչկա, երիպ կազաչկա, կաթ չեկավ, ես առաջ անգամ նման բան տեսել եմ, որ կրսքին կաթ չի գալու երեխան ստանա, առանց ինձ ասելու արհեստական կեր էին տվել, 3 օր հետո փորը ուռել էր երեխային, ուռել էր և նոր դիմեցին ինձ, դիմեցին ասի ամուսին ասի գնա, ասի 5 կիլոմետր կլի, 50 թե 100 կիլոմետր գնա, այց գտի, ես սրզապատում այց պահող կա, ու գնաց 5 կիլոմետր վրա, հենց գտել էր այցերի ֆերմա, ավագին թանկ գտում էին, լվացվա, լավ կուլտուրական անում էին, 800 ռուբլիով լիտրը ծախում էին,
Ասի գբերեք հանգարտ չեպեք։ Այդ կաթը երեխային այդ կաթով կերակրեք։ Արեցին այդ երեխան, հրաշալի մի երեխա, առողջ, ոչ մի պրոտ պատպաստում, ոչ մի հիվանդացում, հիմա արդեն նա գնում է դպրոց։ Դեն արդեն երկրորդ դասն է կարծեմ։ Ուրեմն ամենալավ կաթը աշխարհում հոգևոր առումով իմաստության դա Գոմեշի կաթն է։ Գոմեշի կաթն է, որի միջոցով կարելի է բազմաթիվ ծանր հիվանդներ կյանքը փրկել երիկամային, հետո էպիլեպսիան, տարբեր, դա ուրիշ, բայց հում վիճակում ծամելով ամենքումը ոչ պակաս 100 անգամ, դրանում ծամելով 100 կաթը, հա։ Հա, հետո եթե դուք կովի կաթեք խմելու, ասենք ոչինչ, կարող 3 կողմը կովի կաթը խմեք ծամելով անպայման հում վիճակում։ Ինչու՞ համար հում, որովհետև նրա մեջ եղած վարակը, կաթի մեջ եղած, ամենի ինքը բրուցելոս 1000 տեսակ վարակ կլինի։ Եթե դուք ճիշտ եք օգտագործում, ճիշտ ծնվող եք, ապա նա ձեզ վարակել չի կարող։ Ես այդ գործողությունը անում եմ արդեն ուրիշների համար, որ ես ասում եմ, ես էլ եմ այլ 60 տարի, մեկ դեպք չունեմ, որ մեկը հանկարծ հիվանդացած լինի, չի էլ կարող, որովհետև ճիշտ ծնվության դեպքում հայտարարում եմ, օրգանիզմը վարակելի չէ։ Էլ դրանից հետո էլ ոնց ասես, ես կարևոր կտոր եմ։ Մի հատ սենց հարց էին տալիս, ասում եմ, որ տնեցիք են տատի, պապի արդեն ալևորները, ալեհերները չեն հասկանում այս սննդակարգը ու դեմ են լինում, ոնց իրանց բացատրենք։ Արնել իրանց ուզածը։ Ասում ես, եթե ընտանիքում ճիշտը պահում են, բայց հենց գնում են տատի իտուն, սա հարամ է լինում։ Ինչ անի։ Ճիշտ ասեց։ Զբաղծություն է դա։ Այդ դեպքում պետք է տատին սիրել, հարգել։ Հետ էր մնացել, որ ես իմ երեխային թույլ տեմ, տատիկը ինչ այլ բան ասես, նրա բերանը մտցնի։ Արդեն ասես պատասխանատուն մայրը չէ։ Ամենակարևորը հայրն է։ Երեխայի պատասխանատուն առաջին ներդին, պետք է հայրը շնոր կունենա եւ մորն ասի, այս պես կեր կրծքերիդ կաթը որակով եւ լիքը լինի։ Դրա համար ասենք, թե ես ունեմ մի հետարքիր, շատ հետարքիր դեպքա, իմ հարսներ, աղբորս կինը։ Պատահական գնացի իրանց տուն, 4 ամսական երեխա ուներ, աղջիկ երեխա, ինձ բողոքեց, ասեց երեխային կրծքից կաթը չի երիքում, ինչ խորհուրդ կտաս։ Ասեցի տանը ինչ բան ճարեղ ենք, ասեց գազարել ունենք, բազուկել ունենք, վարունգել ունենք։ Ես իմ ձեռքով պատրաստել եմ 10 ճաշիկ դալ գազարին, դարեց հետ է հատուկ, էլի 3 ճաշիկ դալ բազուկը եւ 3 ճաշիկ դալ վարունգը հյութազատի չէ, հյութ եմ ցարկել, դեմը նստել եմ, կարգադրել եմ ժամացույցի կոնտրոլի տակ, պետք է ամեն կողմը ոչ պակաս 1 րոպե ծամես։ Եվ նա չէր կարող չկատարի, կատարեց։ Ես եկա, 3 կողմը եկա տուն, հաջորդ օրը գնացի նույն ժամին։ Գնացի նույն ժամին, ասեցի, ինչ եղավ։ Ասեց կրծքերս այնքան լցվեց, որ երեխան չկատարկես, 300 գրամ կթելեմ։ Դրել եմ խոհանոցում բաժակի մեջ։ Եվ ասեց դպրոցից են 8 տարեկան երեխան եկավ, բազեց խոհանոց, ասում է, մամա, ես ինչ ա խմեմ, ասում է, ես մոտ ես ասի, մի պահուզեցի արգել եմ, եկել ասի, իմ երեխան, իմ կրծքի կաթը, ինչի ա արգել եմ, մեկել ասում է, նայեցի այդ վերևի ամբողջ մասը, կաթի սերեր կանում։ Ով կարող է հասկանա, թե մի բազակ բանջարեղենի հյութը ծամելով ավելի շատ է, քան 10 կիլոգրամ սպիտակ հացը, 100 կիլոգրամ միսը, չգիտեմ, էլի աղբա, ու ասեմ, բաները կա պետք է հասկանաք, չեք հասկանում, հյութ չեք սարկում, ինձ ծամելով, ուշքը բերանում, ուշքը ծամելով ժամանակ, ուտելու ժամանակ, ի՞նչ կարեկա, կոմպյուտեր խաղաց, հեռուստացույց նայես, ֆուտբոլ նայես, հարգի ուտելու, ամենակարևը Աստվածային շնորհ, հարգիր քո ուտելը, ուտելու գեղեցկությունը, որ դու դրանով ես արարում ես, ես սուրճի մասին, մի շատ արվեստի, շատ հայտնի, ինձ համար շատ հաճելի մի կին եկավ, լիքոտ էր,
տղան էլ բերել, տղան ինձ գիտենալով, որ ես մամայի հետ խոսեմ։ Սուրճի մասին իմացա, թե հարցրեցի, չեմ հիշում, ասեց օրական ոչ պակաս 10 բաժակ խմում եմ։ Ես մի հատ տետրակի թղթի վրա վերցրի, նկարեցի տեզերքը, ճիշտ է աստված որտեղ է, սա մոլորակներն է, ու ասեցի, որ սուրճը հոգևոր թույն է և ոչ թե մարմնական։ Ահա և այդ սուրճը գնում է պտտվելով, ուղեղը ակտիվացնում է 3%-անոց, սրտային գիտակցության կանալը 97%-ը փակում է։ Եվ ահա, և նա կարող է լինել որևէ մասնագետ, նույնիսկ գիտնական, բժիշկ կարող է լինի, բայց հոգևորը թագա չի լինի։ Այդ կինը գլխի ընկավ, այնքան ասեց, ես ասեց, սրանից հետո հոտել չեմ քաշելու, ամեն ինչ շահեց։ Մարդը մարմնով տեղափոխվում է հինգերորդ շարունակականություն։ Եթե տեղափոխվես։ Եթե։ Ո՞ր ուղղությամբ որ տեղափոխվել է, այդ ուղղությամբ հետաձգելի է շարունակականություն։ Նաբերի ինքը Քրիստոսը շատ բարձր շարունակականություն ասում էր, նա որոշեց իջնել, եկավ այդ մակարդակի, իջավ։ Դրա համար էլ ինքը հայտարարել, ես եկա տեսա այս երկիր մոլորակում բոլորը մեռած են, ով որ բոլորը տեսավ այդ բոլորը միասին այդ մեկը չարժի։ Դրա բայց ասենք, տեսեք, Հերուզեզանից պատկերացրի, ես բարձր մարդ եմ, նախապես գիտե դու որտեղ եք, բայց այնքան սիրով եմ եկել, որ ձեզ կարողանամ պոկել այդտեղից բարձրացնեմ։ Դրա համար եթե կա միսիոներ, հա, այդպես մեծ ծրագրով, իրամես սերը կա, առանց պայմանի սերը կա, անպայմանագալու է, կգա և ինչպես կգա, կգա և հետը կտանի, կտանի դեպի աստվածություն, պատասխանը այդքան բավարարվեք է հասկացեք։ Հարցերը, իմ Միշալոս տված հարցերը ինձ գոհացնում է, ապրեք, հարցերը գեղեցիկ են, լավն են, ես ուսաց շնորհակալ եմ դրան։ Էլ հարց չկա, չէ՞։ Քրիստիան, խնդրում եմ ասեք, հայտերածով գեղեցիկ հարցեր չի երևի, բայց օրինակ եթե շամպուն չօգտագործեն, պրակտիկ բան է, ասենք 3 օր մեկ եթե բանն ընդհանրեմ, եթե շամպուն չօգտագործեմ, ինչով մաքրեմ, ունակ եթե յուղոտ։ Չէ, եթե խոսքը գլխի մասին ան օգտագործեք։ Ես նույն բան։ Այս օճառ շամպուն կվաճառեմ։ Չէ, չէ, դուք ուզում եք օճառով լվացեք, մի քիչ կանաչ սիրում են, մի քիչ խաթախոր փոխում են, էլ։ Հա, ինձ թվում է այլ ընտրանքային բան դա։ Այլ ընտրանքային ես այնտեղ օճառ չեն կարացեն ստեղծեն, որ ստեղծեն թթվային օճառ, այսինքն 5.5 անդամ է, դե գոնե այդ pH պիատի շամպունով լվացեք։ Եթե խնդրում եմ ասեք, այդ բալիկները երբ հատկապես բալիկներ են, էլի որ 30 օրնակ 9 աստիճան ջերմություն ունի, ասեմ մաման վախենում ա, որ եթե դեղ չտա, որ միշտ բժշկությունն ասում ա, մի տվեք դեղ, թող ինքը պայքարի օրգանիզմը, վախենում ա դառնա 40 օրեխուն տանի, այդ դեպքում ի՞նչ կարելի անել։ Ես սարսափում եմ այդպիսի մամաններից, որովհետև նա ամենատարական բանը երեխայի խնամքի չգիտի, մանկաբույժն էլ ա սարսափում, սարսափում է, վախենում է, հանկարծ երեխան չկորցնի, իրան դատիկը տան եւ այլը։ Դա երկար պատմություն է, գլխացավանք է, որովհետեւ ես ապրել եմ, աշխատել եմ այդ տարիների այդ երեխաների հետ, ինչ ասես տեսել եմ, ինչ ասես իմ գլխին բերել են, ուղղակի աստված օգնել է, ես հաղթահարել եմ, հաղթահարել եմ, միայն մեկ օրինակ պատմեմ, մեկ օրինակ։ Տեղամասում, որ աշխատում եմ, ինձ կանչում է 2 ամսական, գուցե մի քիչ ավել երեխայի համար, առաջի երեխան է իրան, գնացի, մի անգամ է տեսնում ես, ինքնա է, մաման, իր կեսուրն է, իսկական խոտային է, խոտի մակարդակը, բայց ես հիմա ասում եմ այսպես, մեկ էլ շատ կտրուկ ամբոստանում են իմ դեմ, նույնիսկ մի քիչ չարացած, մի քիչ արհամարական, որ ես անում եմ, մի ապուշի մեկ էլ, որտեղ բժիշկ եկա, ես ապուշ-ապուշ բաներ ասում,
Ոչ, ես ոչ մի ձևով ջանք եմ դնում, ոչ մի ձևով չեմ կարողանում, չեմ կարողանում համոզել։ Վերեմ կենում, գալիս եմ, ասում տարեք հիվանդանոց։ Հետանում են հիվանդանոց, 20 կիլոմետր հեռվայդ հիվանդանոց է տեղից, ընդհունարանում մանկաբույժը և գլխավոր մանկաբույժը, ասում են տաներ հիվանդեր մեր, գալիս են, ասում են, ես մերել լինես ուր եք բերել, հրսեք տարեք, այդքան տաներ բիզով մենք նրան պրգել չենք կարում նրա կյանք, ու բերում են, բերում են, ինձ դիմում են, մայրը դիմում այն, ես զբաղվում եմ երեխայով, ես գալիս եմ, պաստում են Երևան, մաստի Շուշան էր դա, Երևանում են հյութերը իմ ձերքով պատրաստում են բանջարեղենը, հետո սարսաջրի մասը, հետո երեխայելով խնամքի մասը, մի խոսքով խնամքը բոլոր ես վերցում են ինձ վրա, երեխան մի շաբաթից հետո ոնց որ հիվանդ չլի, երեխան մի շաբաթից արդեն դուրս է գար այդ վիճակից, շատ ինձ համար զզվելի է այդ բան, ռուսերեն բարկա չգիտեմ, ասում եմ եղիդնի ի ծաղել, կես ուրն ասում է, լավացավ, բայ սենց խոսում է, հաջորդ լավացավ, ես շատ վրդովեցի, ես ինչ տեսակի ենք հանդիպում էլի, հաջորդ օրը մայրը եկավ մոտս, տեղամաս, մայրը եկավ, ասեց, բժիշկ ասեց, ներողություն եմ եկել ձեզ խնդրեմ, ասի ինչի համար եք ներողություն խնդրում, ասում է մենք այն աստիճանի, որ շահավատացինք քեզ, տարանք հիվանդանոց, հիվանդանոցում ասում չընդունեցին, ասին այդ մեռելը մենք չենք վերցնի, մեռնում է երեխան, տարեք տուն, ասում է ճանապարհ եմ բերելու ժամանակ, ես մտածեցի, ես տանելու եմ այդ երեխային, հանձնեմ այդ բժիշկին, ու երեխաս կմահանա, կմտցնեմ աչկը, դուք հասկանում եք, թե ինչի միջով ես անցնում, տգիտության աշխարհի դժոխքի միջով ես անցնում, ես կմտցնեմ բժիշկի աչկը, բժիշկ եկել են դրա համար ներողություն խնդրենք, էլ որը բացատրեց, որ աստվածային հրաշալի կին ու աղջիկները գտնեն իրան, այդ պոտենցիալը իրան, ներուժը հայտնաբերեն, որի այդ դեպքեր կա երախմաներ կարպած, հա մի բան էլ ասեմ, նոր 30 տարեկան ամուսնացել է, սիրուն բոյով նայմ ես, հաճելի կին է, երեխան դե ես պտի գնամ այցելության այդ երեխային, սա էլի կարևոր բան եմ ասում ձեզ, գնամ տեսնեմ երեխային բարուրի արել, դե ասում եմ բարուրը քանդի, բարուրը քանդում է, ես տեսնում եմ այդ տակի շապիկը կարելա մզել, խոնավա, թացա, ես ասում եմ, որ երեխային շատ եք պատատել, չի կարել, գերմային կենտրոնը խանգարվի, ասենք գերմային հարված աստանում, երեխան ձեն չի կար ապրի, ու բուշկուրն էլ իմ կողքն էր, իրար հետ էին գնացել նայելով, այն որ ասում եմ, կար էր, խոտ էր, մեկ ժամ թե ինչ եմ քաշել, որ համոզեմ, թե համոզվեց, չի կարողաց է համոզել, եկանք բուժկետ, քրոշն ասեցի, երեխան ամենաշատը կապրի երկու ամիս, կմահանա այդ երեխան, ոտև ես ուժասպար եղա, չկարողաց է համոզել, երեխան մահացավ, մահացավ, թա նորից հղիացավ, հղիացավ, եկավ ինձ մոտ, որ ես գրան չմանեմ, ասեցի, հլա գնա բուժքրոջը, են մյուս կաբինետում էլի, գնա բուժքրոջը հարցրու, որ բժիշկը քեզ հետ միասին եկավ ամբուլատորա, բժիշկը ինչ ասեց, գնաց հարցրեց, հետ եկավ, ասմա ասեց բժիշկն ասելա, որ երեխան երկու ամսից կմահանա, այդպես այդ կինը ուշկի եկավ, ուշկի եկավ և մյուս երեխանները բերեց, երկրորդ դեպքը, դա իմ կնոջս բարեկամի հոր քուրեր ինչ էր, աղջիկա մասին է, էլի լսելու բան է, դա կարևորագույն բան եմ, ասում ես երիտասարդ, ապագա աղջիկներ մամակա երիտասարդ են, ասում եմ կարևոր կտորներն է, որ դուք հարցերով հիշում եմ, ուրեմն ամուսնացել է Էշմիածնի գյուղերից, ինչ որ գյուղում ամուսնացել է,
Երեխան առաջի երեխան հիվանդանում է, տանմեն հիվանդանոց մահանում է։ Դե որ մահանում է, մահանում է։ Մանկապես ոչ մի բժիշկ գլխի հիվանդանում, տանմեն հիվանդանոց մահանում է։ Հետո երկրորդ անգամ հղիանում, նորից 2.5 ամսականում ջերմությունը բարձրանում է 42 աստիճան, նորից տանմեն երեխան մահանում է։ Հիմա երրորդ հղիության ժամանակ արդեն սարսափի մեջ են, ծնողները տարածչեն, սարսափի մեջ են, հանկարծալ կմահանա, 2.5 ամսական էլի նույն 42 աստիճան բարձրանում է, սարսափար տանմեն դեպի էլի հիվանդանոց։ Թե էլի այդքանից հետո նորից ուրիշ ելք չունի, ուրիշ տեղ չունի։ Հիվանդանոցում ասում են մի հատ բժիշկ կա, ինչ տեղամ ասում, Հրիստ Սարգսյանը, տարեք իր մոտ, այդ աղջիկն ասում է, էդ իմ երբես անա, ասինքը գալիս են, այդ հայրը երեխային բարուրեմ գրկած, ինք տանը նստած, ինչ որ կեսորը ինչ է, բան է ինք սեղանին դրած, բան է ինք ուտում, կնոս Էլիայի հետ, մեկ էլ փողոցից մի այնպիսի մի գազանային ձայն լսեցի, գլխի չնկա, կովա, առուծա, շունա, գլխի չնկա, ես ինչ որնոցի ձայն լսեցի, մինչև ասիտեսի, ես ինչա մեկ էլ ոտքով խպեցին մեր դուրը, խպեցին ու բացեց ու գորաց հայրը, երեխան մերնում է փրկի երեխայից, են ասում է, պատարը բերեմ, սարում է, վերթերա բարուր առածիք, բացում եմ, 40 ամսում, եկել գործիք ես վերցրել եմ, երեխային լսում եմ, ծայրի ծայր ես տուգում եմ, կատարել պես մի շեղում չկար, երեխան առողջ էր, գլխի ինգա, մի հատ սավանի կտոր, այդ մեր երեխայի վրա, սավանի կտոր, կսեց իրա վրա, էլի այն ասել սրանցել մի բանդուր թող սրանք էլ ուտեն, մի նահանք, մի չգիտ են ուտեն, հրովեն մենք նայմ են, ինդեղ սարսապտ նայմ են, երեխայի ասեն, ես կող մենք նայմ են, անցավ, եժ ժամ հետո ջերմաչապտրի երեխայի հեվի տակ թե աչուկում դնում են, հանեցի 36-3, ասի ամոչ, ես ինչ է կարել, և գիտեք ինչ ասեց մայրը, ասեց բժիշկ, երբ որ երեխային լողացնում էինք տանը, ասեց պետք է լիներ տան ջերմությունը 26 աստիճան, հետո ասում է մենք պրոժեկտ ենք միացնում, ջերմացնող, ես կողմի միացնում ենք, որ հանկարծ թե երեխան մրսի չհիվանդանա, չգիտեմ մարդկային մտածողության սահմանները որտեղ սկսվում, որտեղ վերջանում, չեմ հասկանում, և այդպես փաստորեն, նրանից հետո ունեցավ էլի երեք երեխա, էլ նրանք ոչ երևացին, ոչ եկան, ոչ գնացին, անցավ 11 տարի, 11 տարի հետո էլի այդ Մալաթիայի, ասի էլի ասի գնանք Մալաթիայի շուկա, մի քիչ արևտուրան ենք, գնացինք շուկա, մեկ էլ տեսնենք այդ եկելա շուկայում բանա ծախում, մի բարապամիտ որ եկելա բերեց ծախում այդ, ծանաչեցինք, մեկ էլ ասեց 11 տարեկան երեխում, հետ տղա կանգնած էր, ասեց բիշկ, ասեց ծանաչում ես ձեր երեխին, ասի որտեղ ծանաչում, չեմ ծանաչում, ասեց ես են երեխանա, սարսափելի բանա չհասկացող մայրը, սարսափելի բանա նրա մոլագար աղոտքները, տիրոջ չէր կանից այդ երեխաներին, այդ երեխայից բան չպատահի, այն ինձ կպատահի քեֆը գա, հարկավոր է հասկանալ աղոտքի ձևը, աղոտքի աստվածային բանի համաձայնություն կա։ Ուրեմն դուրս է գալի, որ կրոնի մեջ շատ շեղված բաներ կա, այդ հարցը ինչու՞ է դա ասելու համար, պարզվում է, որ եթե մարդու բերանից մտնում է ճիշտը, ասենք թե նրա բերանից վատ բան դուրս գալ չի կարող, հետևաբար ձևը փոխվում է, կարևորը բերանից մտածն է, բերանից մտածը, եթե սխալ է, աղիքներում պետք է առաջանա նեխում, հաստ աղիքներում, այդ նեխման ժամանակ առաջանում է 33 և ավելի տեսակ թույներ, այդ թույները թապանցում են նրա արյան մեջ, գնում ուղեղը և ուղեղը հիմարացնում են, նա կարող է և բողոքել, և հայհոյել, և անել ինչ
անառակություն, ինչ ասես, նա ընդունակ է անելու։ Հետևաբար եւ դերանից ինչ ասես դուրս կգա։ Հետևաբար շատ կարեւոր է, որ դուք հասկանաք, բոլոր դեպքերում դերանից մտածեք, կյանքի չափ կարեւոր է։ Այսօր մենք գտնվում ենք այս եզրակցին, արդեն անցում ենք եզրա գծի վրա ենք գտնվում, 4-ից դեպի 5-ը։ Արժանի լինեք, ես էլ ձեզ հետ միասին, արժանի լինենք, հաղթահարենք, անցում կատարենք դեպի այս դրախտային 5-րդ շաբաթվականություն, որ այդքան շահագրգռված է մեր տեզերքը, մեր աստվածները, մեր հայր աստվածը եւ այլն։ Հիմա միած սենց հարցեր։ Մի վարկյան, մեկ էլ որ ասում է, գիտեք, սպորտային աշխարհում առողջ մարմնում առողջ շոգի, մի քիչ կոպիտ սխալ է դա, այդպես չի, պետք է լինի առողջ շոգում, առողջ մարմնում, որովհետև կարող է պատահել ֆիզիկապես մի առողջ, մի կատարյալ ավերակի մեկը լինի։ Այսինքն սա էլի տեսեք, ամեն ինչ շրջված է, ամեն ինչ շրջված է, ինչպես շրջված է, օգտակար թեփը ծորենի, տայել են, խոզեին են տվել, միջուկի այլանդակությունը սկսել են մարդկանց տեղ, մարդկանց սկսել են այսպիսի կայտարակ իրավիճակում էին հայտնվել։ Ինչ եք ասում? Ասում են, ոնց անեն, որ անհասկացողը հասկանա։ Բայց ես այսքան ինչ է չարտարում։ Էտո միացեմ։ Միատել սենթարտ, ասում են կարմիր լոբու, սպիտակ լոբու ու կանաչ լոբու մասին ասեք։ Կանաչ լոբին, ասինքն որ չի ձևավորվել մեջ, էլի ծերմա։ Հա, հա։ Կարմիր լոբի կա շատ անհայտ ավելի լոբիների հայտ բուժական հատկություն կա, կարմիր մանր լոբիա, որը կոչվում է ճապոնարեն կոչվում է ադզուկի։ Ադզուկի դա բուժական լոբի է, եթե գտար եք այդ լոբին, կարող եք դրանից օգտագործել, այդ արդեն այդ կարմիր։ Իսկ եթե մենք վերցնում ենք ասենք կանաչ լոբին, որը ձևավորված չի նրա մեջ լոբին, նա բանջարեղ է, ոնց որ ավելի խաշես, դե լոբի խաշես։ Դու ասեմ դա չհամարել որպես լոբազ, այլ նա ընդամենը բանջարեղենի սարքում է։ Հետո լոբում ասում դե ասեցի, որ սկզբից ոնց ուտել երեկոյան, սպիտակուցներ երեկոյան ուտում։ Հետո այս սովետական կարգերի ժամանակ այսպես խոսք կար, ասում ամեն ինչ սրզված է, էլի սա հետարքիր, ասում է առավոտը ինքդ կեր, եսօրին բաժանիր բարեկամիդ հետ, իրիկունը դուր ճշնամուտ, երբ հակառակն է, առավոտը ես ասենք ես իմ ճաշկերույթն է, այդ բաժակ սարսաջուրը, այդ ութը բիբարը, դե մեղր կամի փոքր մեղր, եթե քացախ կամ պայման քացախ, դա իմ ճաշկերույթն է, որ 24 ժամ ինձ ապահովում է, ես կան խոսել եմ, դե ինչ եմ արել, ու զարմանում ես այս տարիքում, այս պատկառելի տարիքը, ես 90 արդեն մտել եմ 90-ի մեջ, եւ ինչպես կարողանում եմ իմ սիրո, իմ ներքին էներգիա հաղորդակից լինել, որպեսզի աղոթքով այստեղից գնամ, ինչպես աղոթքով եմ եկել, Տեր Աստված օգնիր արթնացումը, Տեր Աստված օգնիր, եթե դու անկեղծ ցանկություն ունեք արթնանալու, 100%-ով արթնանալու եք, մենակ դուք անկեղծ լինեք, չեք ուզում ապրեք, գնացեք դահիճում ապրեք, դա ձեր իրավունքն է, որտեղ կուզեք այնտեղ գնաս։ Ինչու, ասենք, կենթանի ձեր խոսքի սկզբում ասացիք զուգահեռ տարակ, որ կենթանին դիտի, իրան որ խոտնա պետք, եւ ինքը դա գնա։ Եթե մարդը ծնվի, ծնվի, հասկացա, մարդու մեջ կա այդ վնասն, էլ ամեն ինչ դեր վերանում է նրա սերը, նրա բոլորը վերանում է, եթե աղիքն եմ նեխում ադնում, բայց կենթանի խոտ արդում նրա աղիքն եմ չի նեխում։ Այսինքն գիտակցությունը սկսեց խանգարել, ընկճել վնասը։ Այո, ամեն ինչ էլ կա, ինչ որ այնտեղ նեխեց, հիվանդությունները ցուցակարեք։ Վնասը, գիտակցությունը, ես ասում եմ ցածր մնա, չի աշխատում, լավ չի աշխատում, ինչի՞ է քան։ Հա, ինչու՞։ Որտեղ թույները մտնում են ուղեղի եւ հոգու դաշտը աղտոտում են թույները, եւ նա մարմինը մաքուր չէ, նրա մտքերը մաքուր, նրա վնասը կամ վերանում է, կամ թուլանում է։ Երեխա վախենում է այն երկիրը, որը չի ընդունի աստվածայինը, ասենք աստծո օրենքը չի ընդունի, ապա այդ երկիրը
դատապարտված է կործանման։ Դե դա էլ են սովետական կարգերներ, ոչ թե ինչ որ Գորբաչով կործանեց, ինչ որ չգիտեմ Պուտինա կործանեց, որտեղ նա մերժեց աստվածայինը, մցրեց կրոնը։ Կրոնը մի չարիք է, եթե այն ճանաչված չէ աստվածայինը, ասմանդեղ գրածա, այնտեղ էլ ասում եմ ես, դառնում է կույր աղանդավորական աշխարհը լցվելա այս կրոնական խեղվածներով, ինչ կարող ես անել։ Հետո շատ արդեն ինձ շատ մի տանջեք, հերիքա։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։